Հարգելի պատգամավորներ, խնդրում ենք զբաղեցնել տեղերը։ Նիստը սկսվում է։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ։ Շարունակում ենք արտահերթ նիստի աշխատանքները։ Տեղադրենք քարտերը և գրանցվենք գրանցում։ Հարյուր հինգ պատգամավոր է գրանցվել, քվորում կա, սկսենք մեր աշխատանքը։ Մեզ մնացել է վերսկսել քննարկումը Հայաստանի Հանրապետության 2020 թվականի պետական բյուջեի մասին օրենքում փոփոխություն և լրացումներ կատարելու մասին նախագծի և ապա քննարկել երեք առաջին ընթերցմամբ ընդունված երկու նախագծերը, քննարկումից անմիջապես հետու կլինի քվեարկություն։ Եվ այժմ Հայաստանի Հանրապետության 2020 թվականի պետական բյուջեի մասին օրենքում փոփոխություն և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը ներկայացնելու վերջնական տարբերակը ներկայացնելու համար ամբյոնի մոտ եմ հրավիրում ֆինանսների նախարար Արտոմ Ջանջուղազյանին։ Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, ես ձեր ուշադրությունը շատ չեմ ծանրաբեռնի այն մանրամասներով, ինչ երեք արդեն քննարկման առարկա էր դարձել ազգային ժողովում, ուղղակի կուզենայի մի հարցի շուրջ մի փոքր մանրամասնել, որը քննարկումների առանցքում էր ըստ էության երեկվա։ Մասնավորապես խոսքը վերաբերում է նրան, որ կար մեր ենթադրությամբ հավանաբար տարընթերցման արդյունքում ընկալում, որ առաջարկվող նախագծով սկզբունքորեն վերանայվում է, թեկուզ կարճաժամկետ հատվածում, բայց ազգային ժողովի իրավասությանը վերապահող գործառույթների մի զգալի մաս, որը կապված է բյուջեի կատարման նկատմամբ վերաբերմունքի արտահայտությանը։ Ես ուղղակի ուզում եմ, որպեսզի այդ հարցը մինչև վերջ պարզաբանված լինի, ձեր թույլ տվությամբ ընթերցել այն ձևակերպումը, որը բյուջեի մասին օրենքի ձեր քննարկման առաջարկված նախագծում ներկայացված է։ Բնականաբար ամբողջ օրենքի տեքստը չեմ ընթերցի, թեպետ այն շատ մեծ չի, բայց իմ պատկերացմամբ առանցքային համարվող մասերը ձեր ուշադրությանը կներկայացնեմ, որպեսզի փարատեմ այն մտահոգությունները կամ գոնե փորձեմ փարատել այն մտահոգությունները, որոնք կապված են երեկվա քննարկման առանցքում ընկած դիտարկումների հետ։ Եվ այսպես հետևյալ ձևակերպումը ընթերցում եմ նախագծից։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից, որպես պանդեմիա ճանաչված կորոնավիրուսային վարակի դեմ պայքարի, հիվանդության հետևանքների, այդ թվում նաև տնտեսական, չեզոքացման և վերացման նպատակով փոփոխություններ կատարել օրենքի համար 1 և համար 3 հավելվածներում, այդ թվում, բայց չսահմանափակվելով սույն օրենքով չնախատեսված լրացուցիչ մուտքեր ներգրավելու, չնախատեսված ծրագրեր և միջոցառումներ հաստատելու և օրենքի երկրորդ հոդվածով հաստատված պակասուրտի ֆինանսավորման ընդհանուր գումարը ոչ ավել, քան վերանայված անվանական արժեքի 6.485 միլիարդ դրամի 5% ավելացնելու եղանակով։ Ուզում եմ ընդգծել այն մասը, որը կարծում եմ պետք է փարատեր մտահոգությունները։ Խոսքը վերաբերում է ոչ թե ընդհանրապես պետական բյուջեյում նախատեսված միջոցառումներին, այլ միայն այն միջոցառումներին, որոնք կապված են կորոնավիրուսային վարակի պայքարի դեմ պայքարի հիվանդության հետևանքների չեզոքացման և վերացման նպատակով իրականացվող միջոցառումների հետ։ Խոսքը չի վերաբերում բյուջեով նախատեսված, կրկնում եմ ևս մեկ անգամ, մնացած բոլոր միջոցառումներին։ Ես երեկ տարբեր կերպ փորձեցի բարձրացված համանման հարցերին
համատաբար ստեղծագործաբար մտնելով ներկայացնել այս տեսակետը, բայց այսօր որոշեցի, որ ավելի ճիշտ է պարզապես ընթերցել այն, ինչ որ գրված է ձեր քննարկմանը ներկայացված նախագծում։ Հաջորդ դրույթով նույնպես առաջարկվում է, որպեսզի հնարավորություն տրվի կորոնավիրուսային վարակի դեմ պայքարին հիվանդության հետևանքների, այդ թվում նաև տնտեսական չեզոքացմանը և վերացման ուղված ծրագրերի ու միջոցառումների իրականացման նպատակով, կրկին ընդգծում եմ այս մասը, չեզոքացմանը և վերացման ուղված ծրագրերի ու միջոցառումների իրականացման նպատակով, կառավարության որոշումների հիման վրա բյուջետային վերաբաշխումներ կատարելիս գերազանցել այն սահմանաչափերը, որոնք բնականոն վիճակում չի գերազանցում կառավարությունը կամ պարտավորվում է չգերազանցել։ Այդ նախատեսված սահմանաչափերը գերազանցելու հնարավորություն է առաջարկվում այս նախագծով միայն չեզոքացման և վերացման համավարակի հետևանքների չեզոքացման և վերացման միջոցառումների համար։ Հաջորդ դրույթով առաջարկվում է այդ նույն ձևակերպմամբ համավարակի հետևանքների վերացման և դրանց ազդեցության մեղման նպատակով իրականացվող միջոցառումների շրջանակում գերազանցել պահուստային ֆոնդի օգտագործման համար բնականոն վիճակում նախատեսված սահմանաչափը։ Ըստ էության նախագծի բովանդակությունը ես ներկայացրեցի ամբողջությամբ, եթե հաշվի առնենք այն, որ երեք արդեն ներկայացվել էր նաև առաջարկվող սահմանափակումները, քիչ առաջ ես ներկայացրեցի միայն համախառ ներքին արդյունքի 5%-ը չգերազանցող չափով պակասուրտ ունենալու մտադրության արձանագրումը այս նախագծում, իսկ երեք մենք նաև մանրամասնել էինք, որ իրականացման ընթացքում են գտնվում 150 միլիարդ դրամ գնահատված համավարակի հակազդման միջոցառումների փաթեթում նախատեսված միջոցառումները, և այս ամբողջը միասին վերցրած մեր պատկերացմամբ այն արձագանքն է, որը օրենքի փոփոխության տեսքով արձանագրումը կերաշխավորի բավարար չափով թափանցիկ և հրապարակային լինելու մտադրությունը։ Կարծում ենք, որ լրացուցիչ մանրամասնելու անհրաժեշտություն չկա, մենք տարբերակներ աշխատանքային կարգով քննարկել ենք հնարավոր սահմանափակումները այդուհանդերձ պահպանելու ուղղությամբ, և քննարկումների արդյունքում հանգել ենք անեզրակայության, ամենայն դեպս իմ տպավորությունն այդպիսին է, որ մենք այսպիսի նախագծով չենք գեներացնում անկառավարելի ռիսկեր, ճիշտ հակառակը տալիս ենք բավարար չափով ճկունություն համարժեքորեն արձագանքելու ստեղծվող և սպասվող զարգացումներին այն տրամաբանությամբ, որ ունենք արկա է ներկա անորոշության պայմաններում։ Եվ հետևաբար այսքանով ձեր թույլտվությամբ ես կանգնեմ, մենք հուսով ենք, որ մեզ հաջողվեց մինչև վերջ մանրամասնել նախագծի բովանդակությունը, և հուսով ենք, որ տարընթերցումների տեղիք նախագիծը չիտա, և տվյալ դեպքում մենք չունենք որևէ մտադրություն և որևէ բացատրություն, որովհետև հակառակ դեպքում, եթե հանկարծ տպավորություն կա, որ մենք ինչ-որ մի բան պատրաստում ենք թաքցնել կամ ոչ բավարար չափով թափանցիկ կամ հրապարակային իրականացնել, պիտի հիասթափեցնեմ, այդպիսի մտադրություն մենք չունենք, և դա ընդհանրապես չի բխում մեր որդեգրած քաղաքականության տրամաբանությունից։ Այսքանը, շնորհակալ եմ։ Պատգամավորները կարող են հարցեր ուղղել հիմնական զեկուցողին, հարցերի համար հերթագրում։ Սասուն Միքայելյան։ Շնորհակալություն, պարոն Ջանջուղազյան, հարցս մի քիչ այլ բնույթ է կրում, բայց
շատ են դիմում քաղաքացիները։ Ուրեմն այն անձինք, ովքեր վարք ունեն, դե բնական է կամ արգադիր կատարող է, կամ բանկեր է, անգամից իրանց աշխատավարձ է, որտեղ աշխատում են, աշխատավարձ է դումա, դե վարքի դիմաց ոչ մի բան չեն ստանում, ասում է, այս իրավիճակում ինչ ձև կարելի անել, ինչից մենք կարանք օգտվենք։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Այստեղ երևի պետք է երկու մասի բաժանել, այդ ընկալումը շատերի մոտ կա, որ սա հնարավորություն է այս կամ այն միջոցառման շահառու դառնալու, բայց պետք է հավանաբար հաշվի առնել են հանգամանքը, թե որ չափով է կոնկրետ այս կամ այն միջոցառման շահառու դառնալու հավակնություն ունեցող անձը կամ իրավաբանական անձը, ֆիզիկական կամ իրավաբանական անձը հանդիսանում համավարակի հետևանքի կրողը։ Մի իրավիճակը, երբ որ կոնկրետ համավարակի ազդեցության արդյունքում է ձևավորվել որևէ նկարագիր, որևէ բնութագրող վիճակ այս կամ այն տնտեսավարողի կամ ֆիզիկական անձի մոտ, և մի իրավիճակ է, երբ որևէ կապ չունի համավարակի հետ, իսկ բոլոր նրանց համար ազդեցություն է, ում համար ազդեցություն է ունեցել համավարակը, այս միջոցառումները նպատակ ունեն առավելագույնս հասցեական և ժամանակին օժանդակության ձեռք մեկնել։ Կոնկրետ բնականաբար դժվար կլինի ձեր վերած օրինակի համար միանգամից պատասխան տալ, թե որ միջոցառման շահառու կարող է լինել, կախված է, թե ինչպես է նկարագրվում անձը, ինչ չափորոշիչների է համապատասխանում։ Մենք նաև, որպեսզի լիարժեք լինի առնվազն այս ընդհանրական պատասխանը, պիտի ասեմ, որ չենք համարում, որ արդեն ավարտված են միջոցառման կամ միջոցառումների բոլոր հնարավոր ուղղությունները, մենք շարունակում ենք այդ թե եղած միջոցառումների մշտադիտարկման արդյունքում դրանցում փոփոխություններ կատարելը, և թե նոր միջոցառումների քննարկումը, որպեսզի համոզվենք, որ որևէ պոտենցիալ հետևանքի կրողը համավարակի դուրս չի մնացել։ Պարոն Միքայելյան, այլ ավելի կոնկրետ պատասխան կդժվարանամ ձեզ ասել, որտեղ կախված է կոնկրետ դեպքի նկարագրությունից։ Ենթադրում եմ, որ պետք է, եթե ինքը չի կարողանում իրեն գտնել այդ միջոցառումների մեջ, ուրեմն դիմի օգնության, եթե խոսքը վերաբերում է վարկի վերաֆինանսավորմանը, և ինքը ունի վարկային այնպիսի պատմություն, որը թույլ չի տալիս բավարարել այն չափանիշին, որը դրված է այսօրվա առաջարկված միջոցառման մեջ, դա մի հարց է, եթե դա չի պատճառը, այլ ուրիշ պատճառ է, դա ուրիշ հարց է։ Այլ կերպ ասած, կոնկրետ դեպքից է կախված, ես ուղղակի փորձեցի նաև հավանաբար կանխելով հնարավոր համանման հարցերը ամբողջական ներկայացնել իրավիճակը։ Շնորհակալ եմ։ Պարոն Միքայելյան, արձագանք։ Պարոն ջան, Ջողազյան, ընդհանրապես մարդիկ գնալով սոցիալական վիճակը ծանրանում է, և առաջ, եթե բարեկամն օգնի է, հարևանն օգնի, ինչ-որ չափանիշներ կար մարդկային չափանիշների մեջ, որ տեղավորվել են, մի մարդիկ ասում են, գնալով բարդանում է, մենք չգիտենք, եթե ես չեմ ասում անհատական, ով վարակվել է այդ անձանց օգնելու, ընդհանրապես ովքեր վարք ունեն, այդ մարդիկ դիմում են, ասում են, ինչ ձև անենք այս վիճակից դուրս գանք, մենք ընդհանրապես մի հատ աշխատավարձ ունենք, երկու երեք երեխա, որ անգամ չափած են, չեն աշխատում, մենք ինչ ձև պահենք մեր երեխեքին։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Այդ հարցը, ճիշտն ասած, մինչև համավարակն էլ ակտուալ էր, մենք գիտենք մեր երկրում խնդիրները քիչ չեն եղել, ստեղ ամբողջ հարցը նրանում է, թե ինչ չափով է տուժված կոնկրետ այս իրավիճակից, որտեղ մենք գիտենք նաև, որ մենք ներքին սահմանափակումներ ենք արել, բացի նրանից, որ արտաքին ազդեցություններ են ենթարկվել մեր տնտեսությունը, և այդ ներքին սահմանափակումներն էլ են իրենց հերթին խնդիրներ առաջացրել։ Այդ պատճառը, որ մենք փորձում ենք մեր միջոցառումների մեջ հնարավորինս լայն շրջանակ ընդգրկել բոլոր նրանց, ովքեր որ պոտենցիալ հետևանքների կրողներն են համավարակի ազդեցության։ Շնորհակալ եմ։ Արկադի Խաչատրյան։ Շնորհակալություն, պարոն Ջանջուղազյան, ես ուզում եմ ևս մեկ անգամ հստակեցնել մեր դիրքորոշումը, որ երեք հայտնեցինք,
տեսեք, կառավարությունը օրենքի համաձայն իրավասու է բյուջեով նախատեսված հատկացումների ընդամենը 3% սահմաներում իրականացնել միջ ծրագրային վերաբաշխումներ, ինչպես նաև 5% սահմանաչափով իրականացնել անկանխատեսելի ծախսեր պահուստային ֆոնդից։ Ձեր ներկայացրած նախագծով դուք նախատեսում եք, որպեսզի անսահմանափակ գերազանցեք այդ շեմը, ինչը տեսականորեն հնարավորություն է տալիս վերաբաշխել բյուջե։ Հասկանում եմ, որ գործնականուն 100% ոչ մեկ չի պատրաստում դա վերաբաշխել, դու անհնար է, բայց տեսականորեն անսահմանափակ հնարավորության մասին ենք խոսում։ Հիմա տեսեք, մենք առաջարկում ենք հետևյալը, ասում ենք 150 միլիարդի հակաճգնաժամային միջոցառումներ պիտի անենք, պետական բյուջեի դեֆիցիտ ենք վերանայում։ Հարցնում էինք այդ 150 միլիարդից ո՞ր մասն է, որ պատրաստվում եք վերաբաշխման, միջ ծրագրային վերաբաշխումների միջոցով անել, ոչ ո՞ր մասն ենք պատրաստվում անել լրացուցիչ միջոցներ ներգրավելու միջոցով։ Ըստ դրա վերածել տոկոսի ընդհանուր ծախսերի և սահմանել, որ կառավարությունը գալ ազգային ժողովից հայցել լիազորություն, որպեսզի այդ տոկոսի սահմաներում իրականացվի վերաբաշխում։ Դա հանգիստ, այդ թվերը կարելի էր հաշվարկել 150 միլիարդի սահմանների մեջ և ներկայացնել թիվ, դա կլիներ 7%, դա կլիներ 8%, հաշվարկային բանա, դա կախված է նրանից, թե 150 միլիարդի ո՞ր մասն ենք պատրաստում վերաբաշխման միջոցով անել։ Բայց ոչ թե հայցել անսահմանափակ գերազանցում, մեր դիրքորոշումը և առաջարկը դա էր, և մեր կոչը քաղաքական մեծամասնությանը ևս դա էր, որպեսզի սահմանվի հստակ սահմանաչափ և ազգային ժողովի լիազորությանը վերապահված, ծախսային ուղղությունների սահմանման, այդ խոշոր վերաբաշխումների լիազորությունը չվերապահել կառավարությանը։ Մեր հիմնավորումը և առաջարկը դա էր ընդամենը, և ձեր թվարկած նպատակը ամենևին չի արդարացնում ըստիս, և չի բանանում, հարատում են անհանգստությունը, որի մասին խոսում ենք մենք։ Շնորհակալ եմ, ես լավատեսությունս չեմ կորցնում և ուզում եմ ևս մեկ անգամ ընթերցել այն, ինչ որ դուք քիչ առաջ իմ պատկերացմամբ կրկին տարընթերցմամբ մեկնաբանեցիք, որովհետև խոսքը բացարձակապես չի վերաբերվում անսահմանափակ վերաբաշխումների հնարավորությանը, խոսքը վերաբերում է հետևյալին, ընթերցում եմ նախագիծը, համավարակի չեզոքացմանը և վերացման ուղված, իսկ ներողություն, եթե ընթերցել եք, բայց շարունակում եք պնդել, որ մեր հայցումը վերաբերում է անսահմանափակ լիազորությանը, դա նշանակում է, որ դուք ոչ թե տարընթերցման խնդիր ունեք ըստ էության, այլ ունեք մեկնաբանության մեղմ ասած և այլ կերպ մեկնաբանության, որովհետև խոսքը վերաբերում է բացառապես համավարակի ազդեցության հետևանքների մեղման ուղղվող միջոցառումների համար այդ սահմանափակումը հանելուն։ Եվ ոչ թե վերաբերում է առհասարակ 1,855 միլիարդ դրամ նախատեսված կամ առաջարկվող տարբերակով 1,850 միլիարդ դրամ 100%-ով վերաբաշխելու հնարավորությունը, ու ընդ որում ոչ թե ձեր նկարագրած ողջամտության տրամաբանությամբ, այլ հենց առաջարկվող օրենքի նախագծով, փաստով առաջարկվում է, որպեսզի հնարավորություն տրվի միայն համավարակի հետ կապված ծախսերի ֆինանսավորման համար այն սահմանափակումները, որոնք կիրառվում են և տրամաբանական են գնահատվել մինչ այժմ բնականոն վիճակում, չպահպանվեն։ Եթե դուք կհամարեք, որ այսօրվա վիճակը համադրելի է բնականոն վիճակի, իհարկե թվաբանություն միշտ կարելի է անել, և հավանաբար, եթե մտքով չկարողանանք տոկոս անել, համակարգչի օգտագործմամբ կարող ենք տոկոսը հաշվել։ 150 միլիարդ դրամը 1,855 միլիարդ դրամի 8.1%-ն է, ենթադրենք։ Հիմա մենք կարող ենք քննարկել այդ 8.1%-ին եկեք գումարենք ևս մի 10%, ասենք դե այսքանը լավ է, բայց երբ որ մենք քննարկում էինք միջոցառումների հարց, մենք նաև քննարկում էինք հնարավոր աղբյուրների հարցը և ասում էինք, արդյոք մենք օգտագործել ենք մեր բյուջեում նախատեսված ծախսերում հնարավոր ամբողջ պոտենցիալը, թե միայն մտածում ենք, որ պետքա պարտ ներգրավենք, իհարկե ոչ, միայն չենք մտածում, որ պետքա պարտ ներգրավենք, որովհետև բյուջեում կան ծախսեր, որոնք օբյեկտիվորեն հնարավոր չի լինելու իրականացնել, սահմանափակումները հաշվի առնելով, և կան ծախսեր, որոնց անհրաժեշտությունը կարող է գնահատվել պակաս առաջնահերթ և դրա փոխարեն օգտագործվել այս համավարակի հակազդման միջոցառումները ֆինանսավորելու համար։ Հետևաբար ձեր այդ պնդումը հարցի սկզբում, որ մենք ձեզանից հայցում ենք, որպեսզի մեզ տրվի անսահման
հնարավորություն վերաբաշխելու կամ գերազանցելու պաշտային ֆոնդի օգտագործումը իրականությանը չի համապատասխանում։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Պարոն Ջանջուղազյան, ես չեմ զլանա եւս մեկ անգամ ասել։ Դուք նախատեսում եք պետական բյուջեի դեֆիցիտին այվ ավելացում։ Ընդ որում ավելացման սահմանաչափը ոչ միայն ակնկալվող նվազող եկամուտների չափ է, այլ ավելի մեծ է։ Ինչը ենթադրում է, որ 150 միլիարդի մի մասը նախատեսելուց լինեք ըստ էության լրացուցիչ միջոցներ ներգրավելու միջոցով։ Իհարկե, եթե դրա մասը 2-3 անգամ հարցնում, 150 միլիարդը դուք ամբողջությամբ վերաբաշխման միջոցով եք ուզում անել, թե մի մասը ուզում եք ֆինանսավորել նաև ներգրավող միջոցների հաշվին։ Այդուհանդերձ, հանգիստ կարելի է վերածել տոկոսի եւ գրել, որ մենք պատրաստվում ենք վերաբաշխել ոչ թե 3%-ի չափով, այլ այսքան տոկոսի չափով, ձեր հաշվարկներից ելնելով այդ հաշվարկները միայն դուք գիտեք։ Ազգային ժողովի պատգամավորը չի կարող կանխատեսել, թե դուք բյուջեի միջև որ մասով եք պատրաստվում վերաբաշխել, որ մասով նոր արտաքին պարկ ներգրավել կամ ինչպես այնտեղ նշել եք մասնավորեցման դիմել եւ այլն, որը եւս նախատեսել եք որպես ֆինանսավորման աղբյուր։ Դա տեսանելի է միայն ձեզ համար։ Դժվար է 1%-ը սահմանել, խնդիրը սա է ընդհանրապես։ Շնորհակալ եմ։ Ես շարունակում եմ լավատես մնալ եւ պարոն Խաչատրյան, դեֆիցիտը ավելացել է ոչ միայն հարկային եկամուտների հաշվին, հարկային եկամուտների կանխատեսվող նվազման հաշվին, դուք իրավացի եք, եւ դա ես երեք ներկայացրեցի, եւ 324 միլիարդ դրամ է առաջարկվող շրջանակում բյուջետային դեֆիցիտի չափը, բայց ներգրավող միջոցների չափը նույնպես ներկայացրել եմ, 260 միլիարդ դրամ է։ Եվ այդ 260 միլիարդ դրամը եւ նախատեսվող փաթեթը 150 միլիարդ դրամանոց աջակցության օժանդակության եւ արդեն մանրամասնվել է, թե ինչ նպատակով պիտի օգտագործվի, բոլորն իրար հետ 260 միլիարդ դրամի անհրաժեշտություն են առաջացնում։ Հիմա որ դուք ասում եք ինչ տոկոսով, դուք նկատի ունեք, որ մենք կարող ենք ձեզ ներկայացնել հավելվածները բոլոր մանրամասներով, որտեղ միջոցառումները կլինեն նկարագրված, ցավոք սրտի պիտի ասեմ, որ չենք կարող։ Եվ հուսով եմ, որ այսքան մանրամասնումը հնարավորություն կտա ձեզ ձեր մտահոգությունը փարատել։ Շնորհակալ եմ։ Հովանես Սիգիցյան։ Պարոն Ջանջուղազյան, նայեք, հա ուղղակի երեք այդ ընդհանուր աղմուկի մեջ կարող է հասարակության մի մասը չընկալեց ամբողջությամբ, ինչ են քննարկում, ես ուզում եմ նաև ձեր օգնությամբ փորձենք հասկանալ, նայեք, մենք հիմա խոսում ենք, որ բյուջեային մասը, որը նախատեսված է կապված պանդեմիայի հարցի հետ կապված, այսօր մենք կառավարության տալիս ենք այդ հնարավորությունը, այդ ծրագրերը ավելի ճկուն ձևով ներկայացնելու։ Նայեք, անընդհատ մենք խոսում ենք կամ սոցիալական բաղադրիչի մասին, կամ բիզնեսին աջակցության, բայց այն հիմնականը, որը կապված է վարակված մարդկանց բուժման, դրսում գտնվող մեր քաղաքացիների, ենթադրենք, Հայաստան բերելու եւ այստեղ կարանտինը կազմակերպելու, օրինակ այսօր ես հիմա թվերը չգիտեմ, ծախսը առավել եւս, բայց ես գիտեմ, որ մի քանի հազար մարդ այսօր գտնվում են կարանտինում, հյուրանոցներում, դա ծախսը, ընդ որում դա այդպիսի ծախս է, որ ինչքան էլ որ հարցեր ձեզ տան, ես էլ հիմա այդ հարցը կտամ, դուք մոտավորապես պատկերացնում եք դա որ տոկոսն է լինելու, եւ կամ բուժման համար նայեք, հա, հավանաբար այդ տողը մենք չենք ունեցել, մենք ունեցել ենք օրինակ պետ պատվերի հետ կապված մի գումար, որը որ պետությունը նախատեսում էր, բայց այսօր այդ լրիվ թվերը կոտրվեցին, ջարդվեցին եւ անորոշ են այդ ծախսերը հնարավոր։ Դուք ունեք պլան A այս թվի համար, պլան B այդքան ծախս, դա ամենակարևոր ծախսն է, որովհետև նորից եմ կրկնում, ի վերջո մենք բուժման ծախսերի մասին այստեղ չենք խոսում, ես ուզում եմ, որ եթե ունեք որոշակի թվեր կամ կանխատեսումներ պլան A, B զարգացումների հետ կապված, այսօր գոնե մոտորապես ասեք այս միջոցառումների մասին։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Մենք այսօր կարծում եմ այդ մասին չենք խոսում, որովհետև իմ պատկերացմամբ մենք քննարկում ենք հարկաբյուջետային շրջանակը, ոչ թե կոնկրետ միջոցառումները, թե որ ուղղությամբ դի դրանք իրականացվեն, այլ ընդհանուր շրջանակը, որի մեջ մենք որպես ձևակերպում, ես քիչ առաջ ասացի, իր մեջ ներառում է նաև
վարակի դեմ պայքարը, հիվանդության հետևանքների չեզոքացումը եւ վերացումը, ընդ որում տնտեսական բաղադրիչը այստեղ ներկայացված է փակագծերի մեջ որպես այդ թվում։ Դա նշանակում է, որ ձեր այդ նկարագրած ծախսատեսակները մաս են վարակի դեմ պայքարի եւ հիվանդության հետևանքների մեղման։ Ինչ վերաբերում է նրան, թե մենք առանձնացված կամ նույնիսկ ընդհանուր գծերով ունենք թե ոչ, ես ինչ որ ունենք, դա ներկայացրել եմ արդեն։ Մենք ունենք գնահատականներ, որոնցով ենթադրում ենք, որ կունենանք, կանխատեսվում է ավելի ճիշտ, այնպիսի անկում, ինչպիսին, որ մենք ներկայացրել ենք այս շրջանակով, նկատի ունեմ տնտեսության անկում, եւ հետեւաբար դրանից բխող բյուջետային շրջանակի վերանայում։ Բայց մանրամասները ըստ միջոցառումների մենք երեք կարծեմ հարցերից մեկին պատասխանելիս ես այդ հարցին անդրադարձա, մենք երկար գործընթաց ենք իրականացնում, մինչև բնականոն վիճակում բյուջետային ծրագիրը, բյուջեի նախագիծը ներկայացնում ենք ազգային ժողովի քննարկմանը, որը երկար քննարկում է անցնում եւ որտեղ յուրաքանչյուր միջոցառման համար սահմանված արդյունքային ցուցանիշների վերաբերյալ են դատողություններ արվում եւ դրանից բխող որոշումներ են կայացվում։ Այս դեպքում դրանք պարզապես բացակայում են եւ որպիսի դրանք լինեն, մենք պետք է առնվազն ունենանք բավարար չափով գիտելիք, բավարար չափով տեղեկատվություն, տվյալներ եւ ապարատ, որը հնարավորություն կտա մաթեմատիկական ապարատի մասին խոսքը, ոչ թե աշխատակազմի, որը այդ թվում նաեւ կարողություններ, որը հնարավորություն կտա դատողություն անել եւ կանխատեսել, թե ինչ տեղի կունենա մի ամիս հետո, երկու ամիս հետո, բայց մենք բոլորս միասին կարծեք մի հարցում համաձայնվում ենք, ասում ենք, որ մենք այսօր անորոշության մեծ աստիճանի ներքո ենք գործում, բայց շարունակում է այդ հարցը մնալ արդիական, բա մի ամիս հետո ինչ տեղի կունենա։ Մեր գնահատմամբ մենք մինչև տարեվերջի համար, ինչ որ այսօրվա մեր ունեցած գիտելիքը թույլ է տվել, դա ձևակերպել ենք որպես բյուջետային շրջանակ եւ բյուջեյում փոփոխության նախագիծ եւ առաջարկել ենք քննարկել այն։ Ավելին առանձնացված, օրինակ, շատ ավելի լավ կլիներ, որ մենք միջոցառումները առանձին-առանձին ներկայացնենք, ավելին ասեմ, շատ ավելի լավ կլիներ, որ ես 2%-անոց անկման նախագիծ չներկայացնեի, փոխարենը 20%-անոց աճի նախագիծ ներկայացնեի, բայց մենք ունենք այն, ինչ որ ունենք։ Եվ հետևաբար ցավոք ձեր հարցի պատասխանը, թե եթե օրինակ իրավիճակը այլ ուղղությամբ գնա, մենք ունենք դրան համարժեք արձագանքելու, այսքանը եթե չբավարարի, նորից գալու ենք քննարկման առարկա դարձնենք նոր սցենար։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Շնորհակալություն։ Ահա, նայեք, հա, անորոշությունը այստեղ է, որովհետև երբ որ մենք սոցիալական հարցեր ենք քննարկում, հա, մենք մոտորապես գիտենք ինչպես հայտնաբերել սոցիալական առավել եւս խոցելի խմբեր եւ օգնության ձևով ներկայացնել այն գումարը, որը որ այսօր հնարավոր է ներկայացնել, բայց օրինակ նայեք, հա, որոշ երկրներ հիմա կապիտալ շինարարություն են իրականացնում նոր հիվանդանոցների, նոր սարքավորումների եւ նույնիսկ նոր արտադրանքների կապված կորոնավիրուսի հետ կապված անհրաժեշտ սարքավորումների։ Եթե այդպիսի, այդպես ասած, ծախսերի տող պետք է լինի, օրինակ, հա, կապիտալ շինարարություն, նոր հիվանդանոցներ եւ այլն, արդյոք բավարար է այն լիազորությունը եւ այն հնարավորությունը, որ մենք հիմա ձեզ տալիս ենք, թե դուք նորից պետք է գաք եւ խնդրեք, օրինակ, այս կապիտալ շինարարությունների հետ կապված եւ այլն։ Ես այն պլան, ավելի երկարատև պլան եմ ասում այդ պլանի հետ կապված։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Դուք ըստեյության այն 80 միլիարդանոց փաթեթի հետ կապված հարց եք առաջ քաշում, մենք կարծում ենք, որ շատ շտապողականություն պետք չի դրսևորել այդ հարցում, որտեղ դա ավելի երկարաժամկետ խնդիրներին միտված միջոցառումներ է ենթադրում, եւ հետեւաբար նաեւ այդ ուղղությամբ, օրինակ, միանշանակ չի ամենևին, որ եթե ենթադրենք մի քանի հիվանդանոց ավել կառուցված լինի, ապա ավելի լավ պատրաստված կլինի տվյալ առողջապահական համակարգը որևէ համավարակի հակազդելու, և չկա այդպիսի չափ, այդպիսի սահման, որ հնարավոր լինի ապահովագրված լինել ռիսկերից, և դա միայն առողջապահությանը չի վերաբերում, երբ որ կուտակում է տեղի ունենում ինչ-որ մի պահանջարկի, ինչ-որ մի ոլորտի հետ կապված, դա ակնհայտորեն հանգեցնում է
an շատ դժվար լուծելի խնդիրների այսպես ձևակերպեմ։ Այլ կերպ ասած, մենք դա երկարաժամկետ ծրագրերի մեջ ենք դիտարկում եւ եղած մեր հնարավորությունները, եթե չբավարարի, անկասկած կդիմենք ազգային ժողովին։ Շնորհակալ եմ։ Վաղարշակ Հակոբյան։ Շնորհակալություն։ Պարոն Ջանջուղազյան, դուք ձեր զեկույցի ընթացքում մի քանի անգամ կիրառեցիք տարընթերցում թյուրըմբռնում բառերը, եւ ես իհարկե հասկանում եմ եւ ուզում եմ դրա պատճառը ձեզ ասել, քանի որ դուք զեկույցը ներկայացնելուց ընդհանուր առմամբ խոսում եք մասնագիտական տերմինոլոգիայով, տոկոսներով, թվերով, այդ իսկ պատճառով կարող է այդ իրավիճակը առաջանալ, եւ այդ պատճառով ես հիմա հարց կհնչեցնեմ ակնկալելով քաղաքական պատասխան։ Նախ երեք բավականին շատ ասվեց, որ այս նախագծով սահմանափակվում է ազգային ժողովի լիազորությունները եւ այլն։ Արդյոք կա այդպիսի բան, թե ոչ, քաղաքական պատասխան։ Եվ երկրորդը, պարոն Ջանջուղազյան, այս փոփոխությունը, որ նախատեսվում է, հասկանալի առանց մասնագիտական տերմինոլոգիայի, ուղղակի կարճ ասեք, սա համավարակով պայմանավորված եւ համավարակի պատճառով եւ համավարակի ընթացքում կիրառվող փոփոխություն է։ Ես ճիշտ եմ հասկացել։ 100%-ով։ Էլի թվեր եք օգտագործում, պարոն Ջանջուղազյան, առանց թվերի։ Չի ստացվում առանց թվերի։ Իմացած ամենամեծ տոկոսը, պարոն Մելքումյան, 100-ն է։ Դրանից ավելը այլևս տոկոս չի, էլի։ Շնորհակալություն։ Արձագանք։ Դուք իրավացի եք, միգուցե։ Ավարտեցիք, պարոն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Հա, արձագանք, պարոն Հակոբյան։ Պարոն Ջանջուղազյան, շատ լավ, ուղղակի խնդրում եմ, եւս մեկ անգամ շատ կարճ ներկայացրեք, քանի տոկոսի շուրջը տեղի ունենալու փոփոխությունը եւ ինչն է փոփոխության հիմքը հանդիսանում։ Մենք 100%-ով հասկացանք, որ դուք որևէ նկատառում չունեք ազգային ժողովի լիազորությունները սահմանափակելու, եւ 100%-ով հասկացանք, որ այս փոփոխությունը կիրառվելու է համավարակով պայմանավորված։ Հիմա խնդրում եմ շատ կարճ եւս քաղաքական կոնցեպտով ներկայացեք այս փոփոխությունը իրենից ինչ է ենթադրում։ Շնորհակալ եմ։ Ենթադրում եմ, որ այսպես թե այնպես մի ժամից ավել ժամանակ չեմ կարող օգտագործել 150 միլիարդ դրամ օգտագործելու հնարավորություն հակազդելու նպատակով այն հետևանքներին, որը համավարակը թող ակնկալվում է կամ կանխատեսվում է, որ կունենա։ Սա մի մասն է փոփոխության, մյուս մասը հնարավորություն, որպեսզի ունենա ճկունություն կառավարությունը, փոքրինչ ավելի, քան թե ունի բնականոն վիճակում։ Այդ փոքրինչ ավելին բացառապես համավարակի հետ կապված միջոցառումներին է վերաբերում։ Շնորհակալ եմ։ Պարոն Ջանջուղազյան, մի հարց էլ ես տամ։ Իհարկե, խնդրեմ։ Նայեք, պատգամավորները ասում են, բյուջեում որոշակի շեմից 3% ավել կամ ինչ փոփոխություն անելու դեպքում պետք է մեր համաձայնությունը, դուք եկել եք նախագիծ եք դրում, որ դրա կարիքը չկա, դուք ասում եք ինչ, ասում եք, որ այնտեղ, որտեղ պիտի ուղղվի այս գումարները, հնարավոր ընդհանրալ փոփաները տեղաշարժարվի, այդտեղ սենց թենց 150 միլիարդի ծախսա նախատեսված, հետևաբար ուզում եք 10% դրեք, ուզում եք 9.2 դրեք, ուզում եք 27 դրեք, այդ տոկոսը դնելու ընդհանրապես կարիքը չկա, բայց ուզում եք դրեք, որովհետև այնտեղ ընդամենը 150 միլիարդի ծախսա, որ անում է 8.1 կարծեմ թե 2 ասեցիք տոկոս։ Պատգամավորներն ասում են, բայց դնենք 10% չեմ։ Դուք ասում եք, ուզեք դրեք, մի դրեք, այնտեղ 8.2%-ի ծախսա լինելու, այլ ծախսը միևնույնն է գալու ենք ազգային ժողով համաձայնության համար։ Հիմա այստեղ հարցը, որը չի հնչեցվում, բայց այսպես երևի ինտուիտիվ գնում է բոլոր փոխոսակցությունի միջով, կարող են 150 միլիարդը փոխվի առանց համաձայնության ազգային ժողովի, պարզվի, որ այնտեղ 250 միլիարդի ծախսա պետք, եւ քանի որ դուք արդեն ունեք շեմ չդար բան արած, այդ 8.2-ը կարող է դառնալ, չգիտեմ, 16.7 մոտավորապես, հլը մի հատ էս շերտն էլ նայենք, որ լրիվ հանգիստ լինենք 100%-ով դուք ասում։ Շնորհակալ եմ։ Տեսեք, եթե միայն այդ կարգավորումը լիներ, այդ ռիսկը կարող էր առաջացնել, բայց մի կարևոր հանգամանք չենք կարող անտեսել, իսկ դա վերաբերում է պակասուրթի համար սահմանված մեծությանը։ Մենք սահմանել ենք, կամ առաջարկում ենք սահմանել, որ
չի կարող պակասուրտը գերազանցել 324 միլիարդ դրամը կամ համախառ ներքին արդյունքի կանխատեսվող մեծության 5%-ը, ինչը արդեն նշանակում է, որ այդ ռիսկը բացակայում է, բայց հիմա տեսեք այդ համանախագումը ինչ կարող է առաջացնել։ Նախ, եթե ենթադրենք այդ 150 միլիարդը, այսինքն չենթադրենք, դա թվաբանություն է, 8.1%-ն է 1 տրիլիոն 855 միլիարդի, մենք առանց այս փոփոխության, եթե ոչ մի բան տեղի ունեցած չլիներ, կարգավորումներով նախատեսված է, որ մենք կարող ենք 3%-ի չափով վերաբաշխում անել։ Այդ ընկալումը, որ հակառակ դեպքում, եթե 3%-ը պիտի գերազանցվի, ապա դա պետք է լրացուցիչ համաձայնության ինստիտուտ անցնի, այդպիսի բան կարգավորումներում չկա ուղղակի։ Դա նշանակում է բյուջեի կատարման գործընթացում, օրինակ, երբ որ մեզ անհրաժեշտ է այդ նախագծի ներողություն, արդեն ընդունված օրենքի համատեքստում ինչ որ պատճառով ունենալ տարբերվող մեծություն, այդ նշանակում է, որ ցանկացած տարբերվող մեծության համար նոր գործընթաց պետք է սկսվի բյուջեին։ Միջդեռ դա այդպես չի, գոնե կարգավորումները ենթադրում են, որ հաշվետվություն է ներկայացվում, ընդ որում այդ հաշվետվությունն էլ պարբերականությունը կարգավորումներով նախատեսված է, բայց դա չի համանափակում ազգային ժողովի լիազորությունը դրան ավելացնել, փոխել, երբ անհրաժեշտ կլինի պարզել, թե ինչի համար է օգտագործվել, այդ հնարավորությունը ազգային ժողովը շարունակում է ունենալ։ Հիմա այդ ձեր ասած ռիսկը, քանի որ չկա, ես ուզում եմ մի փոքր այս ժամանակը օգտագործել մանրամասնելու համար, թե ինչ կնշանակի նաև այդ համանափակումը։ Դա կնշանակի հետևյալը, որ եթե այսօր բյուջեի մասին օրենքով նախատեսված ինչ-որ ծախսեր չիրականացնելու հաշվին հնարավոր է ֆինանսավորել միջոցառումներ, այս համանափակումը դա կդարձնի անհնար։ Այսինքն, եթե մենք հիմա գնում ենք այն ճանապարհով, որ օրինակ, եթե ինչ-որ մի միջոցառման շրջանակում կարող ենք տնտեսում ունենալ կամ իրան ճանաչել որպես ոչ այդքան առաջնահերթ, որը կառավարության լիազորության շրջանակում է, եւ վերաբաշխել ու դրա հաշվին իրականացնել հակազդման միջոցառման ֆինանսավորում, դա կհամանափակվի ուղղակի։ Եթե համանափակումը պահպանվի, եթե որևէ տոկոս էստեղ դրվի, որտեղ գործիքներից մեկը հենց դա է, որ եղած միջոցառումների վերաբաշխման ճանապարհով ֆինանսավորվի համավարակի հետևանքի մեղման ուղված որևէ միջոցառում։ Այլ կերպ ասած, սա վերաբերում է միայն այդ համավարակին առնչվող, դրան առնչություն ունեցող միջոցառումներին, եւ այդ առաջի մասի հետ կապված կարծում եմ ավել, չգիտեմ ինչպես պարզաբանել, որ ինքը ըստ էության համանափակված է այդ դեֆիցիտով, այսինքն չի կարող այդ 150 միլիարդը ինքն իրեն դառնալ 250 միլիարդ եւ այդ 324 միլիարդանոց դեֆիցիտը շարունակի մնալ 324 միլիարդանոց։ Շնորհակալ եմ։ Արման Բաբաջանյան։ Անջան Ջուղազյան, շնորհակալություն։ Ըստիս այս ներկայացված նախագծի ամենախոցելի կետը այն է, որ կառավարությունը ըստ էության ցանկանում է ներգրավել նոր պարտք կամ նոր պարտք ներգրավելու հնարավորություն ստանալ առանց կոնկրետ ծրագրերի մասին պատկերացում ունենալու, առանց ծրագրերի մասին մեզ առնվազն տեղեկացնելու, եւ ըստ էության գործադիրը դերևս չգիտի, թե ինչ ուղղությամբ պետք է ներգրաված միջոցները ծախսվեն։ Շատ հետաքրքիր է իմանալ այդ 260 միլիարդ դրամը, որ հիմա ցանկանում եք որպես պարտք ներգրավել, դրա որ մասն է ուղղվելու ենթակառուցվածքային կապիտալ ծախսերին, որովհետև համավարակի ամենասկզբում, օրինակ, վարչապետ Նիկոլ Փաշինյանը խոսում էր, որ հենց այդ նպատակներին պետք է ուղղվեն ներգրավված միջոցները, պարտքային այն միջոցները, որոնք որ հիմա գոնե առնվազն մենք քննարկում ենք, եւ եթե այդ միջոցներից ինչ որ հատված, ինչ որ բաժին ուղղվելու է սոցիալական վճարներին, դա չի կարող որևէ կերպ արդարացված լինել, որտեղ դա չի ունենալու տնտեսության համար մուլտիպլիկատիվ էֆեկտ եւ արժեք։ Համեցեք։ Շնորհակալ եմ։ Դուք կարևոր հարց եք բարձրացնում, եւ դա կարևոր է ոչ միայն արտակարգ դրության ռեժիմում, այլ առհասարակ։ Մենք հարկաբյուջետային քաղաքականությունը նախագծել եւ ներկայացրել ենք ու իրականացրել ենք նախորդ տարիներին հենց այդ տրամաբանությամբ, որ ենթակառուցվածքային ծախսերը, դրանք այն ուղղությունն է հարկաբյուջետային քաղաքականության իրականացման, որը
միանշանակ նպաստում է երկրի տնտեսական աճի պոտենցիալի բարձրացմանը, իսկ դա մեր համար որպես նպատակ արձանագրված է նաև կառավարության ծրագրում և հետևաբար եթե նկատել եք, իսկ ես համոզված եմ, որ նկատել եք, 2020 թվականի բյուջեով մենք գրեթե կրկնապատկել էինք այն մեծությունը, որը նախատեսված էր ուղղել կապիտալ ծախսերին։ Ընդ որում մի առանձնահատկություն էլ ուներ 2020 թվականը, մենք քանի որ արդեն գործ էինք ունեցել 18-19 թվականների անմատաբար ցածր կատարողականի հետ ծախսային մասի, մենք առանձին հավելվածով նաև հաստատել էինք այն առաջնահերթություն համարվող միջոցառումները, որոնք ենթադրվում էր, որ կարող են արագորեն տեղափոխվել բյուջեի հիմնական շրջանակ, այն դեպքում, եթե բյուջեի հիմնական շրջանակում նախատեսված այս կամ այն ծրագրի իրականացումը հապաղ էր։ Եվ դա, որպես ուղղություն, շարունակում է մնալ մեր համար առաջնահերթություն, մեր օրակարգի բաղադրիչ է, մենք համարում ենք, որ դա լավագույն օգտագործումն է հանրային միջոցների, բնականաբար այդ նույն ժամանակ, մասամբ իհարկե չհամաձայնելով ձերեն ձևակերպման հետ, որ սոցիալական խնդիրները պետք է ստորադասվեն, հատկապես, երբ որ խոսքը վերաբերում է արտակարգ դրության և ստեղծված իրավիճակին, որովհետև այս դեպքում մենք իրավունք չունենք միայնակ թողնել այն մասին մեր հասարակության, ով ունի օժանդակության կարիք։ Թե որ չափով դա ներգրաված պարտքի հաշվին կլինի, որ չափով սեփական եկամուտների հաշվին, դա այլ հարց է, բայց հենց առանձնահատկությունը ճգնաժամերի դրանում է, որ ներգրաված միջոցները օգտագործելիս նաև որպես ուղղություն կիրառվում են սոցիալական բնույթի միջոցառումների ֆինանսավորման համար։ Իսկ 150 միլիարդ դրամի մեջ երկարաժամկետ խնդիրների համար նախատեսվում է 80 միլիարդ դրամը օգտագործել, որը ակնհայտ է, որ դժվար կարող է ասոցացվել սոցիալական ուղղության հետ, 25 միլիարդ դրամը տնտեսավարման աջակցությանը նպատակաուղված միջոցներն են, և հետևաբար այս դեպքում նույնպես մենք կարծում ենք, որ այս միջոցները ավելի երկարաժամկետ խնդիրների լուծմանն են միտված։ Թերևս այսքանը, շնորհակալ եմ։ Արձագանք, պարոն Բաբաջան։ Ես ավելի լավ հարցերից խուսանավելու ձեր մոտեցմանը չեմ հանդիպել։ Դուք հրաշալի խուսափում եք բոլոր հարցերին, այսպես ուղղակի պատասխանելուց, բայց ես ուզում եմ, որ դուք հստակ ասեք, ներգրավված միջոցներից մենք այսօր պատկերացում ունենք, որքանն է բաժին հասնելու ենթակառուցվածքային և կապիտալ ծախսերին, կա պատկերացում առհասարակ, թե ոչ, թե անորոշ է և մենք հնդացս պիտի որոշենք առանց նախապես պատկերացում ունենալու։ Շնորհակալ եմ։ Ձեր գնահատականի հետ դժվար է իհարկե համաձայնվել, որովհետև քիչ առաջ դուք ականատես եղաք, թե ինչպես միանգամից պատասխան ստացվեց այն հարցին, որը ձևակերպված էր ուղիղ պատասխանի ակնկալիքով։ Շատ էական կախվածության մեջ է պատասխանը ձևակերպված հարցից։ Երբ որ այնքան ընդգրկուն է հարցը և ի սկզբանե հայտնի է, որ գործնականում անհնար է այսօր ձևակերպել դրա ճշգրիտ պատասխան և այդպիսի գնահատականատրվում, դա մի քիչ արդարացված չի հավանաբար, բայց այդուհանդերձ ես ինչ-որ կար կոնկրետ հարցի բովանդակության հետ կապված, իմ կարծիքով հենց պատասխանի մեջ ներկայացրեցի։ Դա, եթե ուշադրություն եք դարձրել, հարկաբյուջետային կանոնների բաղկացուցիչ մաս է և մենք պարտքի ներգրավումը ենթադրում ենք, որ մինչև ինչ-որ մի պարտքը նա հարաբերակցության շեմի պայմաններում չի կարող պակաս ներողություն, չի կարող պակաս լինել, քան կապիտալ ծախսերն են, բայց հենց ճգնաժամային իրավիճակի առանձնահատկությունը դրանում է, որ շեղումներ հնարավոր են, ինչի հետ կապված մենք առիթ կունենանք լրացուցիչ ներկայացնելու այն փոփոխությունները կամ այն տեղեկատվությունը, որը կհիմնավորի, թե ինչու է տեղի ունեցել այս կամ այն իրադարձությունը։ Շնորհակալ եմ։ Սերգեյ Բագրատյան։ Շնորհակալություն։ Պարոն Ջանջուղազյան, դուք երեք համարձակ գրաֆիկ էիք նկարել, և այդ գրաֆիկում մետաքրքիր փաստեր կային, որոնք զարմանալի են, և
ինձ համար անհասկանալի թե ինչ մեթոդոլոգիայով եք դա հաշվել մասնավորապես համախառ ներքին արդյունքը որ նախատեսած էր 2020 թվականի համար 7 տրիլիոն 85 միլիարդ դրամ դուք նոր սցենարով նախատեսում եք 6 տրիլիոն 445 միլիարդ դրամ այսինքն դուք վստահաբար գիտեք երբ ենք սկսելու աշխատել երբ են մեր բոլոր արտաքին գործընկերները սահմանները բացելու որ ապրանքատեսակ որ ծառայությունը ինչ ծավալով են կարողանալու մատուցել որպեսզի կարողանանք այսպես հստակ թվեր ստանալ եւ հələ դրանից էլ հաշվում եք որ հարկային եկամուտները 1 տրիլիոն 602 միլիարդից հավաքելու ենք 1 տրիլիոն 433 միլիարդ Այսինքն դուք հաշվել եք թե մենք այս արտակարգ իրավիճակի պայմաններում ինչքան վնասներ ենք ունենալու եւ ինչպես է դա չէ՞ որ դա դուրս է գրվելու ծախսերով բոլոր տնտեսվարողների մոտ այսինքն այդ հարկերը այն նախատես ձեր նախատեսած հնարավոր չի լինելու հավաքագրել եւ եթե դուք այսօր վստահ եք որ Իտալիա սահմանները կբացի այսօր ոչ թե տարեվերջին կարող եք իմանալ թե մենք հնայի այդ մասը որ Իտալիային էր բաժին հաստում վստահաբար կարող ենք հաշվարկել կամ Ռուսաստանը վաղը մեզ ծորեն կտա թե չտա դուք այդ բոլոր սցենարներն ունեք որ տենց վստահաբար թվերը դրել եք եւ բերել եք որ մենք էլ հաստատենք համարենք որ դա իսկապես իրական թվեր են ինչպես եք բացատրում երբ որ աշխարհում ոչինչ հայտնի չի մենք այսպես համարցակ ու հստակ հաշվարկները ներկայացնում ենք եւ եթե այդ գաղտնիքը մեկնաբանեք փորձենք մենք էլ ձեզ հասկանանք ըստ դրա երկրորդ հարցը ձևակերպենք շնորհակալություն Շնորհակալ եմ։ Ես երեք մի առիթով իմ կարծիքով բացահայտեցի դա, վատի ու վատթարագույնի մեջ ընտրության մասին է խոսքը։ Իհարկե կարելի է ոչինչ չանել։ Եթե գնահատվում է, որ անորոշության այս աշճանի պայմաններում լավագույն լուծումը կլինի ոչինչ չանելը, ապա ձեր բոլոր ձևակերպների հետ կարելի է համաձայնվել, որտեղ դուք բացարձակ հասկացությունների մասին եք խոսում, վստահ, համարձակ, Ենթադրվում է, որ նույնիսկ այն դեպքում, երբ որ բնականոն իրավիճակում ներկայացվում է կանխատեսում տնտեսական աճի եւ դրանից բխող բյուջետային շրջանակ, դուք բազմիցս առիթ ունեցել եք համոզվելու, որ դրա հետ միասին ներկայացվում են նաեւ ռիսկեր, որոնք կարող են ազդել այդ նույն ցուցանիշների վրա տարբեր ուղղություններով եւ տրվում են այդ ռիսկերի գնահատականները։ Բայց պարոն Բագրատյան, դուք գիտեք, որ այդ բոլորը արվում է բնականոն պայմաններում, հիմք ընդունելով մինչ այդ կուտակված բնականոն տեղեկատվությունը եւ այն մաթեմատիկական մեթոդները եւ ապարատը, որը հայտնի է, եւ այն կարողությունները, որոնք տվյալ փորձագնությունն իրականացնողները ունեն, դնում են այդ նույն միջավայրի մեջ եւ ըստ դրա դուրս են գալիս որոշակի կանխատեսումների։ Հիմա դուք հարցնում եք, ասում եք, ես վստահ գիտեմ, որ դա այդպես է լինելու։ Այն դեպքում, երբ որ դուք ինքներդ ձեր արձի մեջ ասում եք, որ աշխարհում ոչ մեկը վստահ չգիտի, թե ինչա լինելու, բայց նույնիսկ այդ վստահ չիմանալու պայմաններում մենք ունենք հրապարակված մինչ այժմ հեղինակություն վայելող միջազգային ֆինանսական կազմակերպությունների կանխատեսումները։ Դրանցից մեկի շրջանակում ակնկալվում է, որ համաշխարհային տնտեսությունը 3%-անոց անկում կունենա։ Գնահատվում է, որ Եվրամիությունը, որը մեր գործընկեր միություններից է 7.5%-անոց անկում կունենա։ Ռուսաստանի Դաշնությունը 5.5%-անոց անկում կունենա։ Եվ ըստ դրա որոշակի կանխատեսումներ են արվում սպասվող ցուցանիշների վերաբերյալ։ Մենք համանման գործառույթ ենք իրականացրել ըստ էության, որպես հիմք ընդունելով հրապարակված տեղեկատվությունը, որովհետև բնականաբար վստահ չենք կարող իմանալ թե վաղը ինչ որոշում կկայացվի մեր գործընկեր երկրներից որևէ մեկում կամ մեր գործընկեր միություններից որևէ մեկում։ Բայց մենք նաև չենք կարող չարձագանքել ստեղծված իրավիճակին, այսինքն եղած տեղեկատվության վերլուծության մշակման արդյունքում մենք հանգել ենք այսպիսի կանխատեսման եւ դա ներկայացնում ենք ձեր քննարկմանը։ Իհարկե դա խոցելի է, որովհետեւ մենք հիմա չենք կարող պնդել, ինչպես դուք եք ասում, ինչ աստիճանի վստահություն մենք ունենք այս մեր կանխատեսումների հետ կապված, մենք նույնիսկ ռիսկերի գնահատման տիրույթում կդժվարանանք պնդել դա, բայց այլընտրանքը դրա այն է, որ ընդհանրապես ոչինչ չունենանք եւ ասենք ինքնահոսի թողնենք, ինչ կստացվի, կստացվի, վերջում կարձանագրենք դա։ Դա մեր կարծիքով ճիշտ մոտեցում չի լինի։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Շնորհակալություն, բայց
դուք էլ լավ գիտեք, որ նույն միջազգային կառույցները ընդամենը 1 ամիս առաջ բոլորովին այլ թվերային ներկայացնում։ Այսինքն հիմա մենք ունենք բոլորովին այլ իրավիճակ։ Մենք վստահ չենք վաղը կամ 1 ամիս հետո ինչ իրավիճակ կունենանք։ Եվ առանձին հարցերում հատկապես հիմա որ այն ինչ որ հիմա մենք քննարկում ենք եւ վերել ենք այս 150 միլիարդի հետ կապված ինչ որ առաջարկություններ ենք ուզում, որպիսի ըստ դրա որոշենք թե ինչպիսի ծախսային կառուցվածք ունենանք, իմ կարծիքով հնարավոր է որ այս թվերի հնչեցնելուց լրացուցիչ ռիսկեր փոխանցեն կառավարությանը, մասնավորապես այն պատճառով որ հայտարարվել էր որ կոմունալ վճարների հետ կապված խնդիրներ չկան, պարզվեց որ կա։ Ես չեմ ուզում որ կառավարությունը եւս մեկ անգամ սխալվի, հիմա էլ ասի որ մենք հաշվարկել ենք որ այսքան պիտի լինի, ցավոք սրտի ներողություն ենք խնդրում, այսքան չեղավ։ Այսինքն ձևակերպման ռեսուրսները վերահաշվարկեք եւ ներկայացրեք X-ից Y տիրույթում։ Մի դրեք դες կոնկրետ թվեր, որ վաղը որևէ մեկը պահանջի այս ստանալ հարկային եկամուտներ 1 տրիլիոն 433 միլիարդ։ Ասած սա է, որպիսի նաև հաշվարկների եւ հետագա փոխհարաբերությունների միջազգային կառույցների հետ էս փոխհարաբերություններում մենք խնդիրներ չունենանք։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Ես մտահոգության հետ համաձայն եմ, որովհետեւ շատ դժվար է վաստակվում, եթե այս ձևակերպումը ճիշտ է, վարկանիշը եւ շատ հեշտ կորսվելու ռիսկ ունի, հետեւաբար մենք ամենևին հակված չենք ունենալ այնպիսի վարկագից եւ այնպիսի ցուցանիշներ, որոնք կարող են տարընկալման տեղի տալ։ Դուք իրավացի եք, որ 1 ամիս առաջ մի ցուցանիշների խումբ էր հրապարակված, հիմա այլ, եւ շատ իրավացի կլինեք, եթե ասեք, որ մի ամիս հետո կարող է բոլորովին այլ լինել, բոլորն էլ սպասումներ ունեն, բայց մենք նաեւ պիտի հաշվի առնենք, որ մենք երբ որ բնականոն վիճակում, ձեր ասած տրամբանությամբ ենք առաջնորդվում, ասում ենք օրինակ 4-6% միջակայքում տնտեսական աճի գտնվելու հավանականությունը ամենից մեծն է, դա մոտավորապես 60-70% է, նույնիսկ այդտեղ չենք ասում, որ ճշգրիտ հենց 60% է, որտեղ իրականում դա գործնականում հնարավոր չի ասել, որտեղ դրա վրա ազդող գործոնների վարկագծի 100%-անոց մոդելները բացակայում են պարզապես։ Հետևաբար մտահոգության հետ համաձայն ենք, բայց տարբերակը այլ ընտրանքը սրա ուղղակի բացակայում է։ Շնորհակալ եմ։ Էդմոն Մարուկյան։ Շնորհակալություն։ Պարոն նախարար, ես պետք է վերադառնամ իմ բարձրացրած հարցին, որ երեկ այդպես էլ պատասխան չստացանք։ Ուզում եմ հիմա պատասխանեք, թե ինչու կառավարությունը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վերջին 2 տարիների խնայողություններից, որտեղ վստահաբար կա 100 միլիարդ դրամ որևէ պարտավորությունով չծանրաբեռնված փող, չի ուզում աջակցել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, որ նրանք վճարեն համապատասխան կոմունալների, գազի, լույսի, ջրամատակարարման վարձերի համար, սնունդ գնեն իրանց երեխաների համար, 4700 ընտանիք մոտավորապես հիմա այդ խնդրի առաջականաց, գազն է, եթե գումարենք 5000 ընտանիք։ Այսինքն մենք այս հարցը բարձրացրել ենք, փողի տեղը ցույց ենք տվել, միջազգային փորձը, միջազգային փորձը ըստ ամեն երկրի ՀՆԱ-ի ծախսերի, առանց որ ամեն երկիր ՀՆԱ-ին համապատասխան ինչ թվով է ծախսեր անում, նաև երեք բացահայտել ենք, որ Հայաստանի Հանրապետությունը ըստ էության իր ՀՆԱ-ին համապատասխան, ես ասում եմ 0.84, բայց դրան էլ չի հասել փաստորեն, ավելի ցածր ծախս է արել։ Եվ մենք ձեզանից որպես ֆինանսների նախարար, որպես կառավարության ներկայացուցիչ, ուզում ենք այստեղ այս հարցի պատասխանը ստանանք։ Ժողովրդի փողից ինչու՞ չեք աջակցում Հայաստանի Հանրապետության ժողովրդին։ Եվ արդյոք մեր առաջարկությունը քննարկվում է կառավարությունում, եւ երբ եք առաջարկությունը բավարարելու կամ պաշտոնապես մերժելու պաշտոնական հաղորդագրությամբ եւ հիմնավորումներով, թե ինչու ժողովրդի կողմից կուտակած գեներացված հարկային լավ տարվա եւ ձեր կողմից իրականացված կապիտալ շինարարությունների թերի կատարման մյուս տարիների կուտակած խնայողությունների գումարից չեք անում այդ առաջարկության իրագործումը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Իհարկե ձեր հետևողականությունը ողջունելի է, բայց վստահ չեմ, որ դուք նպատակ եք հետապնդում պատասխանը ստանալ, որտեղ պատասխանը իմ կարծիքով դուք ստացել եք։ Ձեզ
առնվազն տպավորություն է ձևավորվում, որ հետաքրքրում է գործընթացը այդ հարցի ձևակերպման եւ ընդ որում այդ հարցի ժամանակ պնդումներ անելով այդ պնդումների նկատմամբ այդպես ուշադրությունը չկենտրոնացնելու նկատառմամբ։ Սա կարող է սուբյեկտիվ ընկալում է, բայց առնվազն այդպիսի ընկալում իմ կարծիքով գոյություն ունենալու իրավունք ունի։ Հիմա բովանդակությանը վերադառնամ, չնայած համոզված եմ, որ պատասխանը ձեզ հայտնի է եւ պատասխանի հետ հավանաբար նաեւ համաձայն եք, բայց ինչպես քիչ առաջ ասացի, դա այդքան էլ էական չի կոնկրետ հարցը հնչեցնելու տեսակետից։ 100 միլիարդ դրամ կառավարությունը իր դրամադրության տակ չունի։ Դուք ասում եք, որ փողի տեղը ցույց տվեցիք, ես ձեզ ասում եմ, որ մենք տարեկան հաշվետվությունը հրապարակել ենք, որտեղ առանձին տեղեկանքով ներկայացված է գանձապետական միասնական հաշվի մնացորդը, ներկայացված է այդ մնացորդի բաղադրատարերը, ներկայացված են այդ բաղադրատարերը եւ ներկայացված է թե ինչ չափով է կառավարության դրամադրության տակ։ Դուք ասում եք, որ դուք փողի տեղը ցույց եք տվել եւ նաեւ ցույց եք տվել այն շահառուներին, ում որ կառավարությունը պարտավոր է եւ ելի ընդգծում եք այդտեղ իր կողմից չկատարած կապիտալ շինարարության ծրագրերի արդյունքում գոյացած խնայողությունները։ Ես ուզում եմ այստեղ ուղղակի եւս մեկ անգամ մի հարց մանրամասնել։ Իրականում այդ չկատարումները կապիտալ ծրագրերի, կապիտալ ծախսերի ծրագրերի այն պարզ պատճառով, որ դրանց զգալի մասը արտաքին աջակցությամբ իրականացվող ծրագրեր են, եթե չասենք բացարձակ մեծամասնությունը, չէին կարող մաս լինել այդ պայմանական ասած ազատ մնացորդի, որովհետև այդ միջոցները հասանելի են դառնում Հայաստանի Հանրապետության կառավարության համար այն ժամանակ, երբ այդ ծրագրերը իրականացվում են, որովհետև դրանք արտաքին դոնորների կողմից Հայաստանի Հանրապետությանը տրամադրվող համաձայնագրերի շրջանակում տրամադրվող միջոցներ են։ Հետևաբար այդ չկատարումը այդ չափով ոչ մի դեպքում չէր կարող մաս դառնալ մեր ունեցած միասնական հաշվի պետական բյուջեի բաղադրիչի։ Հետևաբար վերադառնալով ձեր այդ հիշատակած եւ բնականաբար համոզված եմ, որ կարիք ունեցող սոցիալապես անապահով խմբին, հանրության, ես կարծում եմ, որ դրա ճանապարհը այն է, ինչ որ մենք իրականացնում ենք, ինչ որ մենք ընտրել ենք, իսկ դա միջոցառումներով թիրախավորված հասցեական, որովհետեւ անհասց է եւ չհիմնավորված տեղում վճարվածը շատ ավելի բացական ազդեցություն ունի եւ արդյունք ունի, այստեղ հարցը ընդ որում միայն փողին չի վերաբերվում։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Պարոն նախարար, տեսեք, ձեր բոլոր հարցերինի պատասխան падգամորների, ասում եք, դուք իրավունք ունեք այդ կարծիքը ունենալ, դա այդ միտքը կյանքի իրավունք ունի, չէ՞, ինչ որ սրամտում եք, բաներ եք անում, մենք ձեզ կոնկրետ հարցեր ենք տալիս, իմ իրավունքները, ես իրավունք ունեմ, ես ես, դա հարցի պատասխան չի, հարցի առաջի մի ռոպեն դրա մասին էր, որ ես իրավունք ունեմ ձեզ հարց տամ, բայց ես այդ հարցի պատասխանը գիտեմ, բայց ես տալիս եմ, ես չգիտեմ այդ հարցի պատասխանը, ես չգիտեմ, թե ինչ է նշանակում հասցեական չի առաջարկը, եթե ես խոսում եմ 470,000 թոշակարուի մասին, ինչը չի հասցեական, թոշակարուի տան տեղից հետ գիտեք, ինչը չի հասցեական, ես չգիտեմ ո՞նց եք դուք ասում, որ թիրախային է մեր աջակցությունը, երբ որ վարչապետը իր ուղիղ եթերում երեք ասում է, չենք կարում տեղ որոշենք կարիքավորին, իրար հետ գոնե քննարկեք, գոնե որ ձեր խոսքերը բամկնի իրար հետ, երեք մեր վարչապետը ասել է, որ չենք կարողանում կարիքավորին տեղ որոշենք, դուք հիմա երեք ասում եք, մենք թիրախային ենք աշխատում, դուք անհասցե առաջարկ եք անում, ես անհասցե առաջարկ չեմ անում, ես 500,000 հասցեով ընտանիքի մասն եմ խոսում եւ 470,000 թոշակարուի, ինչ հրաբերում է միջազգային պարտավորություններով ծանրաբեռնված փողին, որը ազատ չի, այո, այնտեղ կան միջոցներ վարկային, բայց ես չեմ ասում, չէ՞, 380 միլիարդ դրամը, ասում եմ, մոտավորապես 100 միլիարդից ավել փող ծանրաբեռնված է միջազգային վարկերով, որը որ տվել են, որ ճանապարհները շինարարություն լինի կամ չլինի, այլ ծրագրերի համար, որը թեր կատարվելա եւ այս տարի պետք է կատարվի, բայց կա ազատ գումար, ազատ գումարի տեղը ասում եմ, այդտեղից պետք է արվի, դուք ինձ պատմում եք, որ մենք ունենք ծանրաբեռնված փոխդրատեղը, գիտենք։ Շնորհակալ եմ։ Ես ճիշտ ասած չգիտեմ այդ ձեր ընկալումը, որ բոլոր պատգամավորներին ես ինչպես եմ վերաբերվում եւ ինչ եմ իմ պատասխանի մեջ ներառում, որտեղից է գալիս, բայց կարծում եմ, որ ես
արձագանքում եմ հարցերին այնպես, ինչպես որ կարծում եմ, որ ճիշտ է այդ հարցերին արձագանքել։ Եվ ես մեկ անգամ ուզում եմ ասել, որ դուք ասում եք, որ ուզում եք պատասխանն իմանալ, ես էլ ասում եմ, այդ պատասխանը հնչել է, եւ ոչ մեկ անգամ, բազմիցս հնչել է։ Հետևաբար ես ինձ կարող եմ թույլ տալ, եզրակացնել, որ եթե ձեզ պատասխանն իմանալն էր պետք, դուք ուղղակի պատասխանի ձեր վարկածը հավանաբար ունեք, եւ ձեզ դուր չի գալիս այն պատասխանը, որ հնչում է։ Իսկ ինչ վերաբերում է նրան, որ մենք իրար հետ համաձայնեցնենք մեր գործողությունները եւ ասում ենք, որ տեղորոշման խնդիր ունենք, ես հենց այդ նույն բանն եմ ասում, ոչ թե հակադրվում եմ կամ հակառակն եմ ասում։ Այո, ասում եմ, մենք հասցեական ենք ուզում իրականացնել եւ բոլոր մեր գործողությունները միտված են հենց դրան։ Դուք ասում եք, տեղը ցույց եք տալիս, ասում ենք շնորհակալություն, ով ցույց է տալիս, շնորհակալու ենք։ Մենք բոլորը հաշվի ենք առնում, չքննարկվող առաջարկ չկա։ Միքայել Զոլյան։ Շնորհակալություն, պարոն Ջանջուղազյան, ես մի անգամ եմ կիսում եմ այն կարծիքը, որ պարոն Մարուկյանի առաջարկը պոպուլիստական էր, շահարկում էր եւ հատուկ արված էր նրա համար, որպեսզի այն մերժվի, եւ ես համոզված եմ, որ եթե դուք գայիք այստեղ ասեի, գիտեք, մենք ուզում ենք թոշակառուներին գումար տանք, պարոն Մարուկյանը բազմաթիվ փաստարկներ կբերեր, թե ինչի դա ոչ մի դեպքում չի կարելի անել։ Եվ ես նաև համոզված եմ, որ եթե այսօր մենք պարոն Մարուկյանի առաջարկը իրականացնենք եւ մի քանի ամիս անց կոլապսի առջև կանգնենք, պարոն Մարուկյանը շատ համոզիչ ձևով կբացատրի, թե ինչքան մեղավոր ենք մենք։ Այնուամենայնիվ, մեր քաղաքացիները, ովքեր ֆինանսիստ չեն, տնտեսագետ չեն, լսում են այս ամեն ինչը, եւ նրանցից շատերի համար պարոն Մարուկյանի առաջարկը կարող է տրամաբանական թվալ, որովհետեւ ոչ ոք պարտավոր չի, հա, այդ բոլոր հարցերին մասնագիտորեն տիրապետել։ Դրա համար ես մենք իջ պարոն Վաղարշակ Հակոբյանի հարցը գուցե այդ տրամաբանությունը շարունակելով, ես ձեզ կխնդրեմ, որպեսզի դուք պարզ ոչ մասնագիտական լեզվով եւս մեկ անգամ մեր հայրենակիցներին բացատրեք, ինչու պարոն Մարուկյանի առաջարկը տրամաբանական չէ եւ ինչու այն վտանգավոր է։ Ես հասկանում եմ, որ երեք բազմից դրա մասին խոսվելա, բայց ես խնդրում եմ մեր հայրենակիցների համար պարզ լեզվով, նաև անդրադառնալով այդ գումարի խնդրին, որ պարոն Մարուկյանն ինչ որ գումարներ է ասում, արդյոք իրոք կան այդ գումարները կամ ինչ գումարների մասին է խոսքը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Երկու մասի բաժանենք, քանի որ դուք նշեցիք, որ պետք է փորձենք լինել ոչ մասնագիտական բառապաշարով արձագանք ունենալ։ Նախ սոցիալական կարիք ունեցողների մասին առանձին ուզում եմ անդրադառնալ, նորից վերահաստատելով, որ մեր մոտեցումը շատ միանշանակ է, բոլոր նրանք, ովքեր որ տուժել են կամ կրել են հետևանքները համավարակի, մեր ուշադրության կենտրոնում են եւ քննարկվում են բոլոր հնարավոր եւ անհնար առաջարկները, որոնք ուն կողմից որ նախաձեռնվեն, բացարձակապես էական չի։ Կարևորը, որ դա հնարավոր լինի ընդունել, գնահատել եւ գալ այն եզրակացության, որ այո, խնդիրը առաջացել է հենց համավարակի պատճառով, հենց այն պատճառով, որ կիրառվել են ներքին սահմանափակումներ, հենց այն պատճառով, որ արտաքին սահմանափակումներով պայմանավորված այս կամ այն աշխատատեղը հնարավոր չի եղել աշխատել եւ ստանալ վաստակ, այսինքն բոլոր հնարավոր տարբերակները, եւ ոչ մեկը մեր մտադրությունը նաեւ, որ պիտի դուրս չմնա իրականացվող որևէ այս կամ այն կերպ հրապարակված միջոցառումից, նույնիսկ այն մեր քաղաքացիները, ովքեր որ անցած 1-2 տարվա ընթացքում բոլոր են հորդորներին, որ եկեք գրանցվենք, երբ որ աշխատում ենք, եկեք մեր պարտավորությունները պատշաճ կերպով կատարենք, նույնիսկ նրանք, ովքեր որ չեն, այսպես ասած, անցածել այդ հորդորներին, ուշադրությունից դուրս չեն մնալու, բայց ամբողջ խնդիրը, այո, նրանց տեղորոշման մեջ է, նրանց ճանաչման որպես դուժացներ մեջ է։ Սա այն մասն է, որը կարծում եմ շատ կարևոր է, որ մեր բոլոր հայրենակիցները իմանան, որ անուշադրության չի մատնվելու ոչ մեկի խնդիրը։ Կոնկրետ այս խմբի համար ներկայացված առաջարկը կքննարկվի եւ որոշումներ կկայացվի, որ չափորոշիչներով ճանաչվի որպես դուժող եւ ինչպիսի աջակցություն, օժանդակություն ցույց տրվի, սոցիալական օժանդակության մասն է խոսքը։ Ինչ վերաբերում է այն մասին, որ այսքան փող կա կամ այնքան փող կա, մենք այստեղ ոչ մի անգամ ըստ էության չենք ասել, որ կա օժանդակության անհրաժեշտություն եւ չկա դրա համար միջոցներ։ Մենք այդպիսի բան չենք ասել։ Հիմա դա այդ գանձապետական միասնական հաշվի մնացորդից է, ներգրավող միջոցի հաշվին է, թե հարկային եկամուտների հաշվին է, սա պարզ քաղաքացուն, կարծում եմ, առաջինը չի, որ պետք է հետաքրքրի։ Սա ավելի շատ հետաքրքրում է մասնագիտական շրջանակներին, թե խոշոր հաշվով այս միջոցառումները ինչ ազդեցություն կարող են ունենալ մակրոկայունության տեսակետից,
ես սկսեցի արդեն կիրառել հասկացություններ, որոնք երևի պետք չէր այս հարցի պատասխանի մեջ, դրա համար ստեղ կանգ առնեմ ձեր թույլտվությամբ, շնորհակալ եմ։ Արձագանք։ Այսինքն ես ճիշտ եմ հասկանում, պարոն Ջանջուղազյան, որ եթե ենթադրենք մենք գնանք այդ ճանապարհով, որոշենք, որ փոխանակ մենք թիրախային գնանք, փորձենք գտնել մարդկանց եւ այլն, ասենք 14 գործիք ունենանք կամ քանի գործիք ունենանք, դրա փոխարեն վերցնենք, ասենք, այ այսքան 500 000 մարդու կամ չնայած 1 միլիոն մարդու այսքան գումար ենք տալիս, ենթադրենք, թե այդ մարդկանց մի մասը այդ գումարի կարիք չուներ, բայց ոչինչ։ Եթե մենք այդ ճանապարհով գնանք, ապա մենք կարող ենք տնտեսական, բացասական հետևանքներ ունենալ, ասենք ինֆլացիա ունենալ, հա, այլ ինչ-որ խնդիրներ։ Ես ճիշտ եմ հասկանում, որ նաև դրա մեջ է խնդիրը։ Բացասական հետևանքները անհամեմատ ավելի շատ կլինեն, քան դրականը, ընդ որում ոչ միայն տնտեսական, այլ նաև հոգեբանական եւ բարոյական, որովհետեւ դա, ինչպես երեք մի առիթով ասացի, առանց այդ էլ արդարության ընկալման դիֆիցիտը կխորացնի խոշոր հաշվով, որովհետև կստացվի, որ անհասց է եւ ըստ էության դրա կարիքը չունեցող շահառուին օժանդակելու համար պետությունը պետական պարտք է ներգրավում եւ օժանդակում է այդ շահառուին։ Կարծում եմ սրանից ավելի լավ դժվար է նկարագրել եւ այստեղ շատ կարեւոր է, որ մենք հաշվի առնենք, որ մենք այլընտրանք քան պարտք ներգրավելը չունենք, որտեղ սա բնորոշ է ոչ միայն Հայաստանի Հանրապետության, այլ ընդհանրապես ամբողջ աշխարհում բոլոր պետություններին ճգնաժամերի ժամանակ միակ ճանապարհը այդ ճգնաժամի ազդեցությունը մեղմելու պարտքի ներգրավումն է։ Այսինքն ակնհայտ է, որ մենք պետք է շարունակենք մեր տնտեսավարումը եւ դրանից հարկեր կգոյանան, բայց դրանք երբեք բավարար չեն լինի պատշաճ կերպով հակազդման միջոցառումներ ֆինանսավորելու եւ հետեւաբար ճգնաժամի ազդեցությունը մեղմելու համար։ Շնորհակալ եմ։ Միքայել Մելքումյան։ Շնորհակալություն, պարոն Ջանջուղազյան։ Այսպեսի հարց ձևակերպենք, էլի դուք նախատեսում եք ըստ էության մոտ 7% եղածից մինուս, այսինքն մինուս 2 պլուս 49% 7%։ Հիմա 1% համախառ ներքին արդյունքի կրճատումը, նախ ասեք առաջի հարցը, հարկային մուտքերի առումով ինչքան կրճատում է բերում հարկային մուտքերի, որտեղ մենք ընդեղ ունենք ոնց որ 169 միլիարդի թիվ, որ այդքան չի երիկելու, հիմա հնանել է իջնելու, բայց այդ հարկեր հնա հարաբերակցությունը ինչ է կարծում, նոր իրավիճակում կարծում եմ նայել է իջնելու, այսինքն եւ հնան եւ հարկեր հնա տոկոսը, այսինքն մի հատ այնուամենայնիվ միջինացված տոկոս կարող եք ասել բոլոր ռիսկերը հաշվի առնելով, 1% հնայի կրճատումը ինչքան մուտքերա կրճատելու, սա 1։ Երկրորդը, երեք մենք խոսում ենք միջոցառումների մասին, ես հանել եմ էլի իմ ելույթում կասեմ, երրորդ միջոցառումը, որի թիրախը փոքր միջին ձեռնարկություններն են, 4-8 միլիարդ դրամ, սա 3 օրվա առաջվա տվյալ եմ ասում, ընդամենը 430 բավարարված հայտ է, 430 բավարարված հայտ, այսինքն այս առումով մենք, եթե փոքր միջին ձեռնարկությունների աջակցության մասն են խոսում, ճիշտ է, նրանք տալիս են հարկերի 0.2%-ը, խոսքը շրջարկի մասին է, կարծեմ 28.9 միլիարդ դրամ է ընդամենը բյուջեում դրած, բայց տալիս են համախառ ներքին արդյունքի 25%-ը, այսինքն հիմա մենք սրա աջակցությունը ինչ ենք անում, ես ինչ-որ աջակցում ենք, սա հերոյա բավարար լինելուց, այսինքն մենք նշանակում ենք ավտոպիլոտի, որ բաց ենք թույլտվությունները տան գործելու, ինչ ենք անում, որովհետև բիզնեսներն էս բան չի, որ միանգամից սկսես գործել, պետք է վերակազմակերպվի, պետք է մոբիլիզացվի, հələ պետք է հասկանա ինքը պետք է սկզբից աշխատի, թե չէ, իսկ խոշորի առումով, բայց հաշվի առնենք, որ ՓՄԶ-ում աշխատում են 100 հազարավոր մարդիկ, խոշորում աշխատում է 70 հազար մարդ, նրանց էլ ընդհանրապես տվել ենք 19.5 միլիարդ դրամ այն առաջի հայտով։ Հիմա չեք կարծում, որ երեկել ասացի, այսօր էլ եմ ասում, որ այնքան հեռու է, որ այս աջակցությունը ոնց որ սենց չգիտեմ, էլի որ մասին է։ Հիմա մնացածներին դուք ասեք, քաղաքական պատասխան տվեք, դիմել են, չեն ստացել, թե չեն էլ ուզում օգնություն ստանան։ Շնորհակալ եմ։ Նախ հարկ հնարաբերակցությունը, եթե 1%-ի արժեքն ենք ուզում գնահատել, դա մոտավորապես 0.22% է, որտեվ գիտեք, որ մեր հարկերը հնայի մեջ 2019 թվականի արդյունքներով եղել են 22.6%, և հիմա շարունակեմ ձեր դիտարկումը տեղին է, որ երբ որ հարկման բազան կրճատվում է, դա հարկ հնա հարաբերակցության, ես երեկ այդ մասին ասացի, նույնիսկ նույն վարչահարության որակի պայմաններում բացասաբար ազդող գործոն է, այսինքն մենք այստեղ ի տարբերություն 2019 թվականի
եւ 20 թվականի 22.6% կանխատեսվող հարկեր հնարաբերակցության կանխատեսում ենք, որ այն կլինի 22.1%. 6 տրիլիոն 485 միլիարդ դրամ համախառ ներքին արդյունքի անվանական մեծությունն է կանխատեսվում եւ դրա 22.1%-ը կամ 1 տրիլիոն 433 միլիարդ դրամ հարկային եկամուտներ են կանխատեսում։ Ինչ վերաբերում է ձեր նշած երրորդ ծրագրին, ապա տեսեք, 501 հայտ բավարարված երեկվա դրությամբ, ասենք 5 ու 7 միլիարդ դրամ, դուք երևի մի երկու օր առաջվա տվյալա ձեր ձեռքին, դա այդքան էական չի, այսինքն ինքը խոշոր հաշվով տարբերությունը շատ մեծ չի, բայց ես երեկել այդ հարցին կարծում եմ անդրադարձա, հիմա եւս մեկ անգամ հարկ եմ համարում մի փոքր մանրամասնել, մենք ինչ խնդիր ենք փորձում լուծել այս օժանդակությամբ, արդյոք մենք մինչև ճգնաժամը համարում էինք, որ հասել ենք մեր պատկերացրած տնտեսական կառուցվածքի իդեալին եւ տնտեսական պոտենցիալը, աճի պոտենցիալը, որ մենք գնահատել էինք, մեր համար լավագույնն էր։ Մենք ընդհակառակը գնահատել էինք, որ մենք խնդիր ունենք տնտեսության կառուցվածքի մեջ, որովհետեւ հիմնական կշիռ ունեցողներ անկանխային արդյունաբերություն, ծառայությունների ոլորտ, ծառայությունների ոլորտը ինչպես տեսանք մեծապես բացատրվում էր զբոսաշրջության գործոնով եւ այս ճգնաժամը եւս մեկ ապացույց է, որ շատ տատանողական կախվածության առարկա է զբոսաշրջությունը, հետեւաբար երկարաժամկետ հեռանկարում մենք արդյոք տեսնում ենք, որ պետքա վերականգնվի մեր երկրում այն իրավիճակը, ինչ կար մինչև ճգնաժամը, որտեղ մանրածախ առևտրի բնագավառում զբաղված են 45,000 մարդ, հանրային սննդի եւ հարակից ծառայություններով զբոսաշրջությունը սպասարկող զբաղված են 34,000 մարդ, թե մենք պատկերացնում ենք տնտեսություն, որտեղ այդ նույն մարդիկ պիտի զբաղված լինեն տնտեսության ավելի արտադրողական եւ բարձրարժեք արդյունք ստեղծող ճյուղերում։ Հավանաբար դրա մեջ է նաեւ պատասխանը։ Հիմա հարցը միայն հարկային եկամուտների խնդիր չի, 0.2%-ն են շրջակ վճարողները վճարում, թե ոչ։ Այս հարցը մենք բազմիցս քննարկել ենք նաեւ մինչև ճգնաժամը, կարծում եմ մենք դեռ առիթ կունենանք նաեւ հարկային համակարգի հայեցակարգի համատեքստում քննարկելու, բայց այսօր մենք ձեր հարցի վերջի մասը ուղղակի ժամանակով սահմանափակեմ, արդյոք դիմում են թե ոչ, բոլոր նրանք, ովքեր որ այդ չափանիշներին համապատասխանում են, իրենց համար հասանելի են այդ միջոցները, շնորհակալ եմ։ Արձագանք։ Պարոն Ջանջուղազյան, ես երեկել ասացի, տեսեք, ոլորտներ կան, որոնց գործնեության շահութաբերությունը կամ արդյունավետությունը կախված է արտաքին շուկաներում գներից, օրինակ լեռնահանքային արդյունաբերությունը, պղնձիգին եւ այլն, տուրիզմի հետ կապված, որը մոտավորապես 1.8 միլիարդ է նրա շրջանառությունը, մոտավոր գնահատական, իրան այս պահին գումար պետք չի, որ ինքը ասենք աջակցություն ստանա, եթե գումար պետք չի կամ ոչ բոլորին կարող ենք տալ, որտեղ հələ տուրիզմ չի լինելու, չի գործելու, եթե գումարը վերցնի ինչ անի, որ ոչ տեղաշարժի սահմանափակումներ կա երկրների միջև, դա բնականաբար չի լինելու, բայց հարկերի առումով ինչ է կարծում, որ մենք չենք ակնկալում, որ ընդհանրապես կենթանության նշուլն է ցույց չի տալու զբոսաշրջությունը երբևիցե, է ինչ որ ժամանակ հետո դրական պոզիտիվ միտումներ կլինեն, ինչ կարծիք ունեք հարկային արձակուրդների մասով, որ մենք ամենախոցված հյուրանոցային եւ տուրիզմի ոլորտին որոշակի ժամանակահատվածով հարկային արձակուրդներ տանք։ Շնորհակալ եմ։ Նախ հանքահումքային արդյունաբերության միայն մի գործոնը դուք նշեցիք, պարոն Մելքումյան, արտադրողականությունը մենակ ֆունկցիա չի գներից համաշխարային ապրանքային շուկայում, բայց արդյունավետության վրա էապես ազդողա նաև, թե ինչպես է կազմակերպվում եւ ինչ ներդրումների արդյունքում, ինչ սարքավորումներով է իրականացվում այդ նույն արդյունահանումը, որը շատ ավելի կարևոր գործոն է այլ հավասար պայմաններում հավանաբար, քան գների տատանումը։ Ինչ վերաբերում է հարկային արձակուրդների վերաբերյալ տեսակետին, դրա բազմից առիթ եղել անդրադառնալու, ընդհանրապես դա ծայրահեղ միջոց է եւ անհասցե լավագույն օրինակն է, թե ինչպես օգտագործել որևէ գործիք։ Ընդհանրապես, եթե անդրադառնանք հարկային համակարգին, այդ ձեր համար բացահայտում չի լինի այս տեսակետը, որ մենք ունենք, մենք հարկային արտոնություններին մեծ վերապահումով ենք վերաբերվում, որովհետեւ դրանք ամենապակաս նպատակային եւ հասցեական օժանդակության միջոցներն են այս կամ այն խնդրի լուծման ուղղությամբ։ Շնորհակալ եմ։ Վերջին հարցը Համազասպանելյան։ Շնորհակալություն։ Ես պարոն Ջանջուղազյան, նախքանի հարցը ձևակերպել, մի քանի պնդումներ անեմ, թեկուզ շատ ընդհանրական։ Համաճարակով պայմանավորված պետությունների ծախսերը էականորեն աճել են, ընդ որում
աճեն այն չափի, որ շատ երկրներ դեպքում երկրորդ համաշխարհայինի ժամանակ անհրաժեշտ եղած ծախսերի չափով են եղել։ Եվ այս պայմաններում բնական է նաև, որ գործադիր մարմիններին, կառավարություններին պետք է օպերատիվ աշխատելու նաև հնարավորություն, որպեսզի միջոցները ավելի արդյունավետ լինեն։ Հայաստանը ծախսերը ավելացրել է, այստեղ փակագծում ասեմ, համեմատած շատ համանման երկրների, ոչ արտաքին բարձի հաշվին, այլ ներքին ռեսուրսների մասով, եւ նաեւ կարծեմ, թե բոլորի համար էլ ընդունելի եւ հասկանալի է, որ մեծ հաշվով էֆեկտները կանխատեսել շատ դժվար է, թե որքան հետագայում նաեւ հանրային միջոցներից լրացուցի ծախսեր պետք են։ Այս պահի դրությամբ ունենք նախագիծ, որով առաջարկվում է 150 միլիարդի տեղաբաշխում, եւ ուղություններն էլ նշված են, այդ ուղությունները մենակ այս նախագծում նշված չեն, հայտարարվել են, հանրությունները գիտի, այդ մասով թիրախանության հետ կապված խնդիր չկա, կարծես թե ազգային ժողովում էլ մեծ հաշվով համաձայնություն կա, եթե չասեմ առանձին դեպքում նաեւ ասում են, այդ 150 միլիարդը քիչ է, մի քիչ լավ է պետք անել։ Հիմա այստեղից արդեն գալիս է այն կետը, որտեղ տարընթերցումների առիթն է։ Այս նախագիծը հաստատելու պարագայում իմ անձնական ընկալմամբ հնարավորություն է լինում, որ 150 միլիարդից հետո, եթե ասենք հունիս կամ օգոստոս ամսին, եւս 200 միլիարդի անհրաժեշտություն ունենում կառավարությունը, այդ պարագայում այլևս այս քննարկումը տեղի չի ունենալու, որովհետեւ այս տեքստը հաստատելու պարագայում այլ ծրագրերից, չգիտեմ, ոչինչ չպարտավորեցնող գրանտից, սեփականաշնորհված գույքից, չգիտեմ, այլ միջոցներից այդ ծախսը իրականացնելու հնարավորություն ունենալու։ Հիմա հարցը ձեր կարծիքով, դուք ասացիք, որ թափանցիկության խնդիր չկա, համաձայն եմ, ձեր կարծիքով չկա այստեղ խնդիր խորհրդարանի հետ քաղաքականություն հստակեցնելու եւ ծախսերի ուղղություններ համաձայնեցնելու, թե ոչ, այս հաստատելու դեպքում? Շնորհակալություն։ Պիտի խնդրեմ մի փոքր պարզաբանեք հարցը։ Նկատի ունեք 324 միլիարդ դրամ պակասուրթի պայմաններում համավարակի հետ կապված լրացուցիչ ծախսերի իրականացման, թե դրանք գերազանցելու պայմաններում։ Դրանք գերազանցելու պայմաններում իհարկե անհրաժեշտություն կառաջանա, որովհետև հենց առաջարկվող նախագծի տրամաբանությունը կառուցված է դրա վրա, որ սահմանափակում որպես առաջարկում է 324 միլիարդ դրամը, եթե դրա գերազանցման շրջանակում համավարակի հետ կապված լրացուցիչ միջոցառումներ իրականացնելու անհրաժեշտություն առաջանա, սահմանված ընթացակարգով պետքա դառնա քննարկման առարկա, սա է տրամաբանությունը նախագծի։ Շնորհակալ եմ։ Արձագանք, պարոն Դանելյան։ Ես էլ եմ շնորհակալ պատասխանում, սա այն պարագայում, եթե պակասուրթի հաշվին է լինել լրացուցիչ ծախսը, իսկ այն պարագայում, եթե բյուջեով նախատեսված այլ ծրագրերի միջև տեղաբաշխումների հաշվին է լինելու ծախսը, այդ պարագայում ևս համաձայնության կարիք ունի, թե չէ, եւ քանի որ այս արձագանքը վերջին հնարավորությունը մենք հանձնաժողովում նաեւ քննարկեցինք, եւ այստեղ նաեւ ես ուզում եմ հանրայնացնեմ, որ կապված ազգային ժողովի մասնակցության հետ մտահոգությունը հաշվի առնելով, մենք նաև ըստ էության նաև դուք համաձայնեցիք, որ մենք շատ ավելի ինտենսիվ պարբերականությամբ կարող ենք ունենալ քննարկումներ եւ հարցեր եւ առաջարկներ, որը նաև ճյուղային հանձնաժողովի շրջանակներում մենք կարծում ենք, որ անելու ենք, եւ դա շատ կարեւոր է։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, եթե խոսքը վերաբերում է համավարակի հետևանքների մեղմանը այլ ծախսեր վերաբաշխման ճանապարհով ուղղելուն, ապա այո, դրա հնարավորությունը այս նախագիծը տալիս է, բայց դա չի նշանակում, որ ինքը դադարում է լինել թափանցիկ, դա ընդհակառակը շարունակում է մնալ այն տրամաբանության մեջ, ինչ որ այսօր իրականացվող միջոցառումներն են։ Իսկ ինչ վերաբերում է այն մոտեցմանը, որ կարելի է ավելի հաճախակի անդրադառնալ այս հարցին, ենթադրում եմ, որ մենք այսուհետև դատապարտված ենք լինելու դա անել, որտեղ այս իրավիճակը անընդհատ զարգանում է, ինքը դեռ կանգ չի առել։ Շնորհակալ եմ։ Ավարտվեցին հարցերը, պարոն Ջանջուրյան, կարեք զբաղեցնել ձեր տեղը։ Եվ այժմ հարակի ձեկուցման համար ամբյոնի մոտ եմ հրավիրում ֆինանսավարկային և բյուջետային հանձնաժողովի նախագահի տեղակալ Արտակ Մանուկյանին։ Մեծ արգո ազգային ժողովի նախագահ, հարգելի գործընկերներ, քանի ճիշտ ասած ժամանակս, քանի որ ես որպես հարակից զեկուցող պետք է ելույթ ունենամ, կփորձեմ նաև որոշակի մտահոգությունների անդրադառնամ եւ վերջում նաև ներկայացնեմ
կարծիքը հանձնա ժողովի։ Առաջինը պետք է ասեմ, որ ստեղ տարատեսակ հարցադրումներ բարձացան։ Առաջին մասը պայմանավորված էր ազգային ժողովից որոշակի գործիքակազմի վերցնելով։ Այս մասով ակնհայտ է, որ նման ռիսկեր կամ հնարավորություններ չկա։ Կա ուղղակի անկանխատեսելի իրավիճակ, որի շրջանակներում կան սահմանաչափեր, որոնք, որ ես երեկ էլ ասացի, վերևից զսպում են ախորժակը, այդ 2-3%-ի, որը որ մենք բոլորս հիշեցնում ենք, մենք բոլորս ընդունել ենք, այդ դիֆիցիտի սահմանաչափը հիմա դարձել է 5%-ի շրջանակ, ինչը ակնհայտ է, ինչի պետք է դառնալ, որովհետև այն եկամուտները, որը որ կանխատեսվում էր, այդ մասով եկամուտները չեն ստացվել, այսինքն այդ ծախսերը նույն պարագայում պահելով, բայց եկամուտները քչացնելով, քո դիֆիցիտը մեծանում է։ Այդ դիֆիցիտով սահմանափակված է այն վարքագիծը, որը որ կառավարությունը պետք է իրականացնի։ Եվ այո, երկրորդ սահմանաչափը կա, որ 150 միլիարդ դրամի կարգի մենք գումարենք նախատեսում։ Պարոն Ջանջուղազյան, ես եթե մի թիվ հանգարց սխալ ասեմ, որովհետև ես հենց այդ էլի նայում էի վերջի 2019 թվականի դեկտեմբերի վերջի պետական բյուջեի հաշվետվությունը, խնդրում եմ ինձ ուղեք, էլի, որովհետև դուք ավելի օպերատիվ թվեր կլինեք։ Ետ տվեք ժողովրդի փողերը, հա, կարծես թե այս համատեքստով քննարկում էր լինում, եւ 100 միլիարդ դրամ, այսպես պաստորեն ես էլ լսեցի որոշ եթերներ եւ այլն, ըստ էության մտքի ջանքի գործադրմամբ հայթայթվել էր այդ ռեսուրսը։ Ես հիմա թվեր հնչեցնեմ, եթե մի բան սխալ ասեմ, խնդրում եմ պարոն Ջանջուղազյան ուղեք։ 2019 թվական դեկտեմբերի 31 տարեվերջ մենք ունենք դրամական հոսքերի պաշար։ Այդ դրամական հոսքերի պաշարում կառավարության մասնաբաժինը 71.8 միլիարդ դրամ է։ Ճիշտ է, պարոն Ջանջուղազյան, ես փորձում եմ մարդկային լեզվով, էլի, որ ասում եմ մարդկային լեզվով, ինչքանով կստացվի։ Ենթադրում եմ, չի ստացվի, բայց փորձենք, առանց տոկոսների, 71.8 միլիարդ դրամ։ 2020 թվական մենք բոլորս ընդունեցինք պետական բյուջե, որում շատ մեծ ոգևորություն կար, նաև ես հիշում եմ պարոն Խաչատրյան արկածի, շատ ողջունում էր, ասում էր, շատ լավ է, որ ներքին ռեսուրսների հաշվին ենք մենք դեֆիցիտը ֆինանսավորելու։ Զուտ 160 միլիարդ դրամ է, բայց եթե ճիշտ եմ հիշում, մոտ 211 միլիարդ դրամ է, դա ներքին ռեսուրսների հաշվին է։ Ճիշտ է, պարոն Ջանջուղազյան։ Հիմա այս ներքին ռեսուրսները նշանակում է նաև այս 71.8 միլիարդի որոշակի մաս, որը որ մեր ներքին ռեսուրսն է, ուղել 2020 թվականի պետական բյուջեով ինչ-որ ծախսերի, կլինի աշխատավարձի վճարում, կլինի ենթակառուցվածք եւ այլն։ Սրա արժեքը մոտավորապես 47 միլիարդ դրամ է։ Ճիշտ է, պարոն Ջանջուղազյան։ 71.8-ից հանում ենք 47, ի՞նչ է ստացվում։ Ստացվում է մոտավորապես 25 միլիարդի դրամի կարգի գումար։ Էդ էլ է ճիշտ։ Հիմա երկրորդ հարցը, այս թարմացում եմ ուզում անում, էլի։ Մենք բոլորովս ընդունեցինք նաև մի նախագիծ, որով որ արտաբյուջեների պրակտիկան վերացրեցինք։ Բոլորը ողջունում էին, մեր ընդդիմադիր գործընկերները ասում են շատ լավ է, հաշվետվողականության թափանցիկության մասով աճ է, ես էլ էի ասում, որ տենց է ու ունենք տենց իրավիճակ։ Դեկտեմբերի 31-ի դրությամբ արտաբյուջեների հաշվին, եթե հիշողությունը չի դավաճան, 13.4 միլիարդ դրամ։ Ճիշտ է։ Ահա, 25.3-ից էլ հանենք 13.4 միլիարդ դրամ, մոտարապես եղավ 12 միլիարդ դրամ։ Դե հիմա 100 միլիարդ դրամի կառավարության փողերը ցույց տվեք, տեղը բացահայտել եք, ես էլ ասում եմ, որ սրանք բոլորը փաստացի տվյալներ են, որոնք որ ըստ էության ստացվում են։ Ես չեմ էլ ուզենա հիմա այլ քննարկումներում մտնենք, թե հասարակական համընդհանուր մոտեցումները որ երկրներում են էֆեկտիվ, ինչով են մեր նման երկրներում գայթակղությունները մեծ, որ դրանից ըստ էության սոցիալական անարթարությունը կխորանա, կարա մի դեպք իհարկե էլի հիշողության թարմացման։ Կհիշեք, վաուչերները։ Վաուչերները ո՞նց էր, ժողովրդի ազգային հարստությունը ըստ էության բոլորին ասնա ամեն մեկի դեպի մի վաուչերը։ Բայց այնպես չէր, չէ՞, որ ստարտային պայմաններից հետո մարդկանց բարեկեցությունը դրանից ավելացավ, այսինքն համընդհանուր մոտեցումները այն երկրներում, որտեղ որ կան ինֆորմացիայի դիսբալանս եւ խնդիրներ, շատ պրոբլեմատիկ է։ Ես հիմա փորձեմ արդեն ֆորմալ իմ ամփոփեմ իմ ելույթը ֆորմալ տեքստով, ասեմ, որ այս բյուջեի նախագծի փոփոխությունները քննարկվել են մեր հանձնաժողովում,
Հիշեցնեմ, որ սրանք վերաբերում են միայն 2020 թվականների փոփոխություններին, այսինքն 2021 թվականին այս փոփոխությունները չեն լինելու, եւ ելի մենք հետ ենք վերադառնալու այն բոլոր գործիքակազմին։ Եվ ըստ այդ եմ հորդորում եմ իմ գործընկերներին կողմ քվյակի շնորհակալություն։ Շատ մարդկային լեզվով բացատրությունից հետո Պարոն Ջանջուղազյան, կներեք վերջի բանը, եթե իմ թվերում մի մանիպուլյացիա կամ սխալ թվեր կա, խնդրում եմ մի հատ էլ հրապարակեք ֆինանսների նախարարության կայքում։ Ահա, այժմ պատգամավորները կարող են հավելյալ հարցեր ուղղել զեկուցողին հարցերի համար հերթագրում։ Բայց թուղթուղի չի Գևոր Գորգիսյան։ Շնորհակալություն։ Մենք նախորդ տարվա վերջ, երբ քննարկում էինք 3 վարկային համաձայն անգեր, այստին ամբյոնից պարոն Ջանջուղազյանը հնչեցնում էր թվեր, որ մենք կենտրոնական բանկում ունենք հավելյալ թվեր դրած ավանդի տեսքով, որից ստանում ենք 5% եկամուտ, և այն վարկերը, որ պիտի վերցնենք, նշվում էր, որ շատ ավելի ցածր տոկոսով է, ու պետք չէ այդ պահուստային, այսպես կուտակած միջոցներից վերցնել, այլ լավ է վերցնել վարկը, որը բյուջետային վարկեր են, այսինքն կարող ենք ծախսել ինչպես ուզենք։ Հիմա ձեր ներկայացած թվերը փաստորեն փաստում են, որ կամ այն ժամանակ սխալ թվեր է ներկայացնում պարոն Ջանջուղազյանը, կամ սխալ թվեր է ներկայացնում վարչապետը, որ ասում էր տարին պրոֆիցիտով ենք փակել և ունենք լուրջ խնայողություններ, ընդ որում մոտավորապես 300 միլիարդի մասին թվեր խոսվել են։ Այսինքն նույն այն ժամանակվա թվերն եմ ասում, վարչապետի հնչեցրած, պարոն Ջանջուղազյանի հնչեցրած։ Այս տարվա առաջին եռամսյակում, ըստ պաշտոնական տվյալների, մենք ունենք 4% աճ։ Հիմա ինչ եղան այդ գումարները, որոնք մենք կենտրոնական բանկում 5% փաստորեն ունեինք դրած, համենայն դեպս այդպես հավահայտարարվել է ձեր գործընկերների կողմից։ Պարոն Գորգիսյան, շնորհակալություն հարցի համար։ Առաջինը ես միգուցե ոնց որ թե ճիշտ եմ հիշում, այդ ձեր ասած 3 համաձայնագրերը պարոն Ջանջուղազյանը չներկայացրել, ես չնայած գործում ամեն չէ, բայց ես հետևել եմ, Արման Հայրապետյանը ներկայացրել, այսինքն առաջի հենց ի սկզբանե ձեր ասած դիտարկման մեջ կարծես թե համենայն դեպս հիշողության մասով խնդիր կար։ Երկրորդը, ավելի բովանդակային փորձեմ ներկայացնեմ, տեսեք, դուք ասում եք 300 միլիարդի կարգի գումար, ես ասում եմ, որ եթե նույն հաշվետվությունը, որ ես թվերը հնչեցրեցի, հիմա էլ է 300 միլիարդ դրամի տարեվերջի մնացորդը, բայց մեծ տարբերություն կա, տարբերությունը հետևյալն է, ով է ռեսուրսի սեփականատերը, այդտեղ կան գումարներ, որոնք համանքային ոչ առևտրային կազմակերպությունների են, գումարներ կան, որոնք որ պետական ոչ առևտրային կազմակերպություններին, օրինակ թանգարան, հիմա թանգարանը ունի ծախս գումար, դու ասես, արի ես քո գումարը վերցնեմ, տանեմ ինչ-որ գործունեություն անեմ, այսինքն սեփականի տիրոջ դասակարգում է պետք։ Եթե մենք դիտարկում ենք դա որպես համախմբված բյուջեի համատեքստում, ապա այո, այդ գումարները սկսած նրանց ATG-երի հաշիվներ եւ այլն, դրանց հանրագումարը կկազմի 300 միլիարդ դրամ, բայց դրանում կառավարության մասնաճաշին է, որը որ ինքը կարող է որոշակի ազդեցություններ անել, այն թվերն է, որոնք որ ես եմ ձեզ հնչեցնում։ Շնորհակալություն։ Արձագանք։ Շնորհակալ եմ, պարոն Մանուկյան, փաստորեն մենք տարբեր պետական կառույցների գումարներ իրենց տնօրինման վերցրել ենք և դրել ենք ավանդ, դուք դա եք ուզում ասել, որովհետև խոսվում էր ավանդ դրած լինելու մասին գումարները, որովհետև այդ ժամանակ հենց հարցը մենք տվեցինք, եթե խոսվում էր, որ տարին պրոֆիցիտով ենք փակել և ունենք միլիարդների խնայած գումարներ, և ասվեց, որ այդ գումարները կենտրոնական բանկում դրված են ավանդի տեսքով, դուք ուզում եք ասեք, որ այն գումարները, որոնք պիտի տարվա ընթացքում ծախսեին տվյալ կառույցները, մենք դրել էինք ավանդ, ինչ-որ անհասկանալի բաներ եք ասում, հարգելի գործընկեր։ Ես… Լավ, շարունակեք։ Որ շարունակեմ, ես չեք կարող արձագանքել, ասեք, շարունակեք, ես… Շնորհակալ եմ, կարծում եմ ուղղակի ձեր այս հնչեցրած թվերի մեջ մի տեղ ինչ-որ չի բռնում, այսպես ասենք։ Պարոն Գորգեսյան, դրա համար հետևյալ տրամաբանությունը փորձեմ բացատրեմ, որ բռնի։ Եթե դուք դիտարկում ունեք ազատ դրամական միջոց, եկամուտ ծախս, հա, օրինակ ազեք, բացը ձեր համար գործունեություն եք իրականացնում, եթե դուք այդ ազատ դրամական միջոցը դնեք ցպահանջ ավանդ, ինքը ձեզ տոկոս կբերի, բայց այն պահին, երբ որ դուք ծախսելու ցանկություն կամ հնարավորություն կամ տեղ տեսնեք, կարող եք իրականացնել,
Այսինքն հիմա նույն կենտրոնական բանկում, երբ որ մենք ասում ենք ավանդագրված, դա հաշվի համարի վրա արկա գումարը, որը այդ պահին ազատ է, դրամական հոսք եւ կոնկրետ ֆիզիկական տարբերություն, դրանք լուրջ պաշար, դրանք տարբեր տնտեսագիտական դասակարգումներ ունեն։ Հիմա ես ձեզ ասում եմ, որ այդ ժամանակահատվածի դրությամբ, եթե մենք հանրագումարով դիտարկենք այդ հաշիվների հանրագումարային արժեքը, որի մեջ նորից են պնդում, կարավ համենայն դեպս հաշվետվությունների հիման վրա են պնդում, պաշտոնական թվերի հիման վրա են պնդում, որի մեջ կառավարության մասնաբաժինը 71.8 միլիարդ դրամ էր, ապա 300-ը մնացած բոլորի հանրագումարային արժեքներ։ Շնորհակալություն։ Արման Եղոյան։ Դեկտեմբերի 31-ի դրությամբ խնդրում եմ, պարոն Ջանջուղազյան, հատուկ այս քննարկումից հետո այդ հաշվետվությունը եւս մեկ սքրինշոտով կամ ինչ-որ մի ավելի տեսանելի ձևով ֆինանսների նախարարության կայքում դրեք։ Արման Եղոյան։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, ես ճիշտ հասկացա, որ ըստ ձեր բացատրության այն գումարը, որը նույնիսկ տեսականորեն համաձայն լինելով պարոն Մարոյանի առաջարկի հետ վերցնելու բաժանել ուղղակի քաղաքացիներին, այդ գումարը այսօր 70 միլիարդ է, ոչ թե ինչպես 3 էր ասվում 300, ինչպես 3 օրվա երկրորդ կեսին 150 եւ ինչպես այսօր օրվա առաջի կեսին 100 միլիարդ, այլ ըստ ձեզ դա 70 միլիարդ է, որից տեսականորեն, եթե նույնիսկ հնարավոր լինի ծախսել, հնարավոր կլինի ծախսել 15 միլիարդը։ Ենթադրենք տեսականորեն համաձայնվում ենք այս առաջարկի թիվը ինքնին, հնարավոր ծախսման ենթակա գումարը ինչքան է, 15 միլիարդ, 70 միլիարդ։ Պարոն Եղոյան, ձեր հարցը նշանակում է, որ ես չեմ կարողացել իմ առաքելությունը անեմ, այսինքն մարդկային լեզվով չկարողացա դեմից բացատրել, բայց փորձեմ երկրորդ այսպես ասած փորձից հնարավորինս ավելի մաչելի ներկայացնեմ։ Առաջինը, եթե մենք հիմա հստակ արդեն դուք անուններով եք ասում, սկսեմ նրանից, որ թիվը կարծես թե 385 միլիարդ դրամ էր ազատ հնչեցվում, հետո 300 միլիարդ, ես ասացի, որ 300-ը դա հանրագումարային, այսպես ասած, արժեքն է։ Երկրորդը, այո, դուք ճիշտ եք հասկացել, որ տարեվերջից հետո այդ դրամների, օրինակ 71.2-ի արկայության պարագայում մոտավորապես ըստ էության 47-ը, հա, նախատեսված է եղել այս բյուջեյով, եւ այո, հարցի մեր սեփական ռեսուրսներով արժեքը մոտավորապես տատանվում է 15 միլիարդի հաշվին, բայց մի հատ կարևոր հանգամանք, եթե գաղափարը մեր բոլորիս համար ընդունելի լինի եւ ամենակարևորը ինքը լինի երկարաժամկետ, լինի չափազանց կարևոր, ապա որևէ խնդիր չկա, մենք կարող ենք ընդհանուր նման առաջարկների համար գնալ տոկոսով փող վեգալը, ասել, որ սա մեր տնտեսության ապագայի համար կենսական նշանակություն ունի, մեծացնում է մեր սպառազինությունը, մեր, չգիտեմ, այսինչ առաջնահերթությունները, գնանք գումարը վերցնենք, բայց մեր ազատ դրամական միջոցների մասով ես պարոն Ջանջուղազյանի կողմից հաստատված տվյալներով հաստատում եմ այն, ինչ որ ասացի քիչ առաջ։ Արձագանք, պարոն Մանուկյան, այս թվերը շատ կարևոր են, էլի, այսինքն եկեք ֆիքսենք, որ տեսականորեն նույնիսկ, եթե նման ծրագիր լինի ուղակի փող վերցնել եւ բաժանել քաղաքացին, այդ գումարի սահմանը կարող է լինել 15 միլիարդ, նույնիսկ եթե իրավիճակ փոխվի, նույնիսկ եթե դա համարվի ռացիոնալ առաջարկ, այստեղ գումարը կարևոր է, որտեղ 3 ընդդիմությունը այդ թվերը շատ մանիպուլացրեց, այսինքն 15 միլիարդից ավել գումար չկա էլ ըստ էության, որ բաժանվի, ես նույնիսկ եթե համարենք, որ պետք է, պարոն Եղոյան ջան, կարելի է օրինակ 4-րդ եռամսյակին նախատեսված, օրինակ, հա, պաշտպանական ծախսերը կամ այլ ծախսերը հիմա բերել, այդ գումարը կլինի, բայց ազատ դրամական հոսքեր հասկացողության տեսանկյունից այն թվերն է, ինչ որ ես հնչեցրեցի։ 27 րոպե ընդմիջում։ Հարգելի պատգամավորներ, խնդրում ենք զբաղեցնել տեղերը, նիստը սկսվում է։ Շարունակում ենք մեր աշխատանքներ, հարգելի գործընկերներ, 2 զեկուցումներ ավարտվեցին բյուջեի փոփոխության հարցի եւ այժմ կարող են լինել 6 րոպեական տևողությամբ ելույթներ, բայց ոչ բոլոր պատգամավորները կարող են ելույթ ունենալ, ընթացակարգի համաձայն կարող են խոսել
նախագծի վերաբերյալ առաջարկներ կայացրած պատգամավորները, այդպիսիք չունենք, կարող են խոսել խմբակցությունների մեկական ներկայացուցիչներ եւ ԱԺ նախագահության անդամները եւ ԱԺ խմբակցությունների ներկայացուցիչներ Լուսավոր Հայաստանից կխոսի Տիկին Մանե Թանդիլյանը։ Ազգային ժողովի հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, պարոն Ջանջուղազյանը այստեղ չի, ես ուզում եմ իմ հիացմունքը արտահայտել, լավ օրեկակ, որովհետև կարծում եմ պետք է լսեք, որ շատ հրաշալի պարոն Ջանջուղազյան, ես չեմ դադարում հիանալ, թե ինչպես եք կարողանում պատգամավորների պարզաբանում ակնկալող հարցերին տալ պատասխաններ, որոնք իրականում ոչ սխալ են, բայց ամբողջական չեն, եւ պատգամավորների մոտ թողնում է տպավորություն, որ այնինչ ինքը ուզում էր լսել, ինքը լսեց։ Այս որակի փառահեղ պատասխանները, որովհետեւ երբ որ մենք ասում ենք գերազանցման սահմանափակումը հանում եք եւ հնարավորություն ենք տալիս կառավարությանը գերազանցելու, անսահման հնարավորություն, դա ճիշտ այդպես էլ կա։ Այո, պակասուրթի սահմաններում, որը ավելացվել է, այսինքն եթե նախկին կարգավորման հարգելի պատգամավորներ ունենք ենթադրենք 160 միլիարդ դրամի պակասուրտ, սա եւս մեկ սահմանափակում է, որ սահմանված է հարկաբյուջետային համակարգի մասին օրենքով, եւ ապա այդ նույն օրենքը նախատեսում է, որ յուրաքանչյուր փոփոխության պարագայում միջ ծրագրային, այսինքն անգամ նոր ծրագիր չեն կարող ավելացնել կառավարությունը, գործող ծրագրերի միջև փոփոխություն անելը անելու հնարավորություն ունի կառավարությունը մինչև 3% սահմաններում։ Եվ այո, չպետք է գերազանցի պակասուրթի այդ սահմանափակումը նույնպես դրված է։ Հիմա մենք ինչ ենք անում այս նախագծով։ Մենք ավելացրել ենք պակասուրթը, ենթադրենք 260 միլիարդով 324 միլիարդի, եւ ահա այդ սահմաններում կառավարությունը կարող է կատարել միջծրագրային փոփոխություններ առանց սահմանափակման։ Այսինքն եթե մինչև այդ կար այդ 3% սահմանափակումը, հիմա այն չկա։ Այսինքն կարող է տեղաբաշխումներ անել, ծրագրեր անել, միջոցառումներ անել, որոնց մասին դուք պոստֆակտում կիմանաք կամ չեք իմանա։ Պարոն Ճանջուղազյանը չէր զլանում, պարտաճանաչ կարդում եւ ընթերցում էր, որ դրանք պետք է պայմանավորված լինեն կորոնավիրուսի հետևանքների չեզոքացման համար։ Այո, դա նույնպես այդպես է։ Սակայն գործնականում եւ այդ հարցին ի պատասխան պարոն Ջանջուղազյանը չի հերքել, եւ դա իսկապես այդպես է, որտեղ չէր կարող հերքել։ Գործնականում յուրաքանչյուր միջոցառում դրա արդյունքում կարող ենք ասել, որ կորոնավիրուսի հետ կապ ունի, եւ այո, գործնականում ամեն բան ի վերջո կարելի է կապել կորոնավիրուսի հետևանքների վերացմանը, հարգելի գործընկերներ, ինչպես եւ այս ընթացքում ակնկալվում է, որովհետեւ բազմաթիվ միջոցառումների կարիք ալինելու այս տարի եւ ոչ միայն այս տարի։ Եվ ահա արտակարգ դրությունը կավարտվի, բայց այս կարգավորումը կմնա եւ մինչեւ տարվա վերջ կառավարությունը ինչպիսի միջոցառում կուզի կանի եւ ապա ձեզ բարեկամաբար կբացատրի, ես արդեն հասկացա արդյոք պատասխանից այդքան էլ դա հեշտ չի ստացվում, բայց որտեղ պարզաբանելու կարիքը, բայց դուք կհավատաք, կվստահեք ձեր գործընկերներին, լավ կանեք ձեր իրավունքն, մենք որպես ընդդիմություն չպետք է հավատանք ու վստահենք, պետք է համոզվենք, որովհետեւ ակնհայտորեն կան միջոցառումներ, որոնք կապ կարող է եւ չունենան կորոնավիրուսի հետ, բայց բավարար չի, մենք ինչու այստեղ չքննարկենք եւ չբացահայտենք խոցելի հատվածները։ Հարկաբյուջետային կանոնի պահպանման խախտումը, ինչի մասին գործընկերը հարց տվեց եւ պարոն Ջանջուղազյանը ասաց, որ արտակարգ դրության պայմաններում հնարավորն է նաեւ այդ կանոնի խախտում, որը պարոն Ջանջուղազյան ոչ միայն արտակարգ դրության պայմաններում եք դուք անում, այլ եւ ինչեւ հետ եք արել, ինչի մասին ես այս ամբյոնից խոսել եմ։ Հետևաբար խախտումներ արել եք եւ հիմա էլ չասեմ խոստանում եք, բայց ակնկալիք եք ձարու, որ դա հնարավոր է, ինչ այո, եւ անելու եք, եւ մենք այստեղ չենք կարողանալու ունենալ հնարավորություն բացահայտելու եւ ասելու եւ թույլ չտալու, որ ամենակարևորն է։ Իսկ հիմա դուք կանեք, մենք ուղղակի այդ մասին կիմանանք, կհազանգենք, ստատուս կգրենք, ասեք մանիպուլացնում եք, ելույթներ կունենաք, ասեք ես ինչ են ասում ես ընդդիմադիր պատգամավորները, եւ քանի որ ձեր ձայնը ավելի բարձր է, որտեղ քանակով ավելի շատ եք եւ ավելի շատ հնարավորություններ ունեք, լսվելու է վերջում ձեր ձայնը։ Հետևաբար, հարգելի գործընկերներ, ես պնդում եմ,
որ մենք որևէ պարագայում, անգամ արտակարգդրության, չպետք է թույլ, այո, կարող է հաճախ տեղի ունենալ, սահմանափակման բարձրացում էր առաջարկել իմ գործընկերը, որը կառավարության կողմից չի ընդունվել, և ես կարծում եմ, որ մենք չպետք է թույլ տանք անգամ արտակարգդրության պայմաններում անսահման հնարավորություն կառավարությանը անել ծրագրել, տեղաբաշխումներ անել, բյուջեի գումարները առանց ազգային ժողովի միջամտության։ Ես հիմնովին փորձեցի բացատրել, որովհետև ես կարծում եմ, մենք պետք է չափազանց ուղիղ լինենք, որ պարզ լինի բոլորիս, այստեղ որևէ մեկը, որևէ բան չի մանիպուլացրել, առնվազն ընդդիմադիր խմբակցությամբ իմ գործընկեր պատգամավորներով քեր խոսել են, և որևէ ցանկություն նման չկա։ Հետևաբար ազգային ժողովին լծակներից զրկելու, իսկ դա ավելի շատ ընդդիմության գործիք է այս պարագայում, ինչպես նկարագրեցի, անընդունելի է։ Ինչ վերաբերում է գումարներ կաթե չէ, շատ կար ժամանակ ունեմ, բայց փորձեմ այդ հարցին անդրադառնալ։ Ուրեմն 18 թվականի մայիսից սկսած, երևի հասկանում եք ինչու եմ այդ ամիսը շեշտում, ամեն ամիս գանձապետական գումարները աճում են, և ամեն ամիս ունեցել ենք աստիճանաբար 19 թվականն էլ այդ թվում պրոֆիցիտներ, որը գոյանում է մուտքեր, ելքեր և դրանց տարբերություն։ Հետևաբար, այո, մի մասը կարող է վերածվել, դրամական միջոցի մի մասը կարող է չվերածվել, այո, ինչ-որ մաս կարող է ունենալ պարտավորություն, մի մասը ոչ, բայց 380 միլիարդի է հասել հետևողականորեն աճելով, և ակնհայտ է, որ այդտեղի գումարների տնօրինումը դա կառավարության, հենց գանձապետական հաշիվն է, կառավարության լիազորությունն է, և ակնհայտ է, այդտեղից հավաքագրվող տոկոսագումարները նույնպես կառավարությանն են պատկանում, ինչը փաստում է, թե ում է պատկանում այդ միջոցները, և հետևաբար միջոցների հնարավորություն իրականում կա, որքան է, ինչքան մենք կարող ենք ձեզ հետ քննարկման առարկա դարձնել, բայց այն, որ այդ հնարավորությունները առկա են, և դրա մասին մեկ անգամ չէ, որ խոսել ենք, և դուք չեք էլ ժխտել, և չեք կարող, որ գումարները առկա են, փաստացի, ես կարծում եմ, որ մենք կարող ենք արդյունավետ միջոցառումներ քննարկել և դանել ազգային ժողովում։ Շնորհակալ եմ։ Բարգավաճ Հայաստան խմբակցության կողմից կխոսի Միքայել Մելքումյանը։ Հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, նախ հետևյալի մասին, որ մենք ունենք երկու խնդիր, որը պետք է դիտարկենք մանրակրկիտ, ոչ թե կանխատեսենք, այլ որոշակիություն մտցնենք այս անորոշությունների վիճակում, մեկը գահավիժման, տնտեսության կամ համախառ ներքին արդյունքի անկման կամ գահավիժման կետը տեղորոշելն է, որը շատ բարդ բան է, բայց կասեմ, թե ինչ գործոններ կնարկենք, երկրորդը վերականգնման տեմպերը կանխորոշելն է, և այն քաղաքականությունը, որով մենք խթանելու ենք այդ վերականգնման վեկտորը։ Հնարավոր է, թե հնարավոր չի, իհարկե հնարավոր է, եթե ասենք անհնարա, ոչ էլ այստեղ խոսեինք։ Հիմա մի հատ հասկանանք, թե մարտի 14-ից 15-ից հետո մինչև հիմա մենք որ կետում հայտնվեցինք, և ինչ պետությունը արեց արտակարգ իրավիճակներում, ինչ աջակցողական քաղաքականություն մշակեց։ 25 միլիարդ դրամ սոցիալական, 25 միլիարդ դրամ աջակցության։ Միանշանակ պետք է ասեմ, որ իհարկե դրանք անբավարար են, բայց նայած ինչ նպատակ ես դու դրել։ Այսինքն ինչ նպատակ որ դնում ա, այդ նպատակին ծառայեցնելու համար կառավարությունը կրում ա քաղաքական պատասխանատվություն։ Հիմա եթե մի երկու թիվ ասեմ, որոնց մասին ասել եմ, արդեն պարզ կլինի։ Արդեն ասել եմ, որ առաջին միջոցառումը, որը վերաբերվում է հիմնական այսպես խթաններից մեկն է, ուրեմն ընդամենը 264 ընկերություն, 264 հայտ է բավարարվել 19.5 միլիարդ դրամի շրջանակներում, այսինքն ունենք 25 միլիարդ, դրանից 19.5-ը 264 հայտ է, սա լավ է թե վատ է, այնքան էլ լավ չի, որովհետև եթե ես մենակ սա դիտարկեմ ոչ փոքր միջին ձեռնարկություններ, այլ 16,000 ձեռնարկություն, որոնք աշխատում են ավելացված հարկի ռեժիմով, 264-ը շատ-շատ փոքր տիվ է, հիմա այստեղ երկրորդ հարցն է, բայց այդ 16,000-ից պետք էր, որ աջակցեին, չգիտեմ, 10,000-ին կամ 8,000-ին, մենք չգիտենք դրա մասին։ Դրա համար ես մնում եմ իմ տեսակետին, որ այս փաստաթղթի քննարկումը մենք չպետք է վերածեինք զուտ բյուջետային իրավական գործընթացի քննարկման, որովհետև մենք պետք է իմանանք բովանդակությունը, սա բովանդակություն չի ասում, ասում է ես կանխատեսել եմ մինուս 2% հնա ու դրա շուրջը կառուցումա դիֆիցիտը, հետո վերաբաշխում, ասենք 3-4 հայտանի շատ դնում, հետևի բովանդակությունը դուրս ա մնում,
Սա ամենակարևորն է, որ ես բաց թողում եմ համարում, որ բովանդակություն չկա։ Եվ երբ որ ասում են, բա որտեղից իմանանք, թե ինչքան կլինի անկումը, դրա համար տարբեր ձևերով ես փորձեցի հարկեր հնան ոնց է փոխվում, ինչ ժամանակում քանի օր են կորուստները աշվում, եւ ոնց էլ հաշվարկներ անենք, նրանք կարող է իսկապես տարբերվեն, բայց 35-40 միլիոն դոլարը մարտի 15-ից հետո օրեկան եւ ներարկված գումարները մոտավորապես 2-3 կամ փողլի 4 միլիոն դոլար օրեկան մեծ դիսոնանս է առաջացնում, այսինքն այն բացը լրացնելը մենք պետք է հասկանանք ինչի հաշվին է։ Արդեն իսկ պարզ է, որ եթե գալու ենք 80 միլիարդին, հետո այդ 80 միլիարդն է շատ չի լինելու, որ գեներացնի այն ինչ որ մենք ակնկալում ենք։ Սա նշանակում է, որ մենք ենթադրում ենք, որ օրինակ մայիսի 5-ից հետո, երբ որ տնտեսական գործունեության հիմնական կամ բոլոր տեսակները թույլատրվեն, ենթադրում ենք արդյոք, որ ավտոպիլոտով ինքը հետագալու միջև մարտի 14 կամ միջև մարտի 13։ Ես կարծում եմ ոչ, որտեղ բիզնեսները ամիս-ամիս ու կես որ կանգնում են, խնդիրներ է առաջանում աշխատողների, չգիտեմ, մարդիկ տարբեր պլաններ են կազմում, սառում ակյանքը, պետք է մոբիլիզացվեն, վերակազմակերպեն, եւս ամիս-ամիս ու կես, հլը մենք սենց ինչ որ տեմպերով գնալու ենք։ Այս հաշվարկներն է ինձ պետք, որ բացակայում այստեղից, եւ դրա համար եթե ես վերցնեմ, որ մենք պետք է թույլ չտայինք սպառման մակարդակի անկում, իսկ Հայաստանը սպառող երկիր է, 92-3% սպառում հնա, 17% ներդրումներ հնա, բայց մի ուրիշ բան էլ ասենք, որտեղ չխոսեցինք, շատ կարևոր երկու բան, վարկեր հնա, 3.5 տրիլիոն ունենք, հնան 5-ու քանիսից իջեցնում ենք 4-6-ի, բայց ուրեմն աճում է, չէ՞, վարկեր հնա հարաբերակցությունը, նույնը ավանդներ հնան, ինքը մեխանիկորեն աճում է, որտեղ ավանդները մնում են նույն մակարդակին։ Այստեղ ամենակարևոր բանն է, որ մենք պետք է կարողանանք 3-4 ուղությամբ կայունություն պահպանենք։ Առաջինը դա առողջապահական կայունությունն է, որտեղ պետք է չխնայենք, երկրորդը դա ռազմական ծախսերն են, եւ երրորդը սոցիալականն է։ Նոր չորրորդում գալիս է այն լծակները, որ ուզում ենք դնենք բիզնեսի վրա, որ ինքը սկսի աշխատացնի, խթան հանդիսանա։ Սոցիալական ուրեմն առումով, էլի ասեմ ինչա, եթե ես այդ 25 միլիարդից անում եմ գազի, էլեկտրաէներգիա 2.5 միլիարդա կազմում, տակը 22.5 միլիարդը, որ բաժանեմ նույնիսկ միայն 86,000 ընտանիքների վրա, որոնք նպաստառուներ են, ստանում ենք մեկ ընտանիքի համար օրեկան մի հոգու համար 2900 դրամ։ Շատ է թե քիչ է օրեկան 2900 դրամը։ Իհարկե քիչ է, այն էլ ես ուղղակի սենց պայմանական բաժանել եմ 86,000-ի։ Այսինքն թվեր կան, երբ որ ուրեմն մենք խոսում ենք չափելի թվերով, էլի լիքը թվեր կա, այդում փոքր միջին բիզնեսի, որ մենք տեսնում ենք, որ չափազանց անբավարար է եղել այդ կորուստների համեմատ այն փողերը, որ մենք ուզում ենք դնենք, եւ ես հարգելի գործընկերներ, ուղղակի զգուշացնում եմ, խորհուրդ եմ տալի, շատ բարեկամաբար, որ 3-4 ամիս հետո կարողա դալնի սեպտեմբերի սկզբին, նորից գալու եք այստեղ, նորից դիֆիցիտը մեծացնելու եք, որ այն ինչ որ դուք կանխատեսել եք անկման համար, հիշեք, այ ես խնդրում եմ դուք հիշեք, անկման այս աստիճանը չափազանց փոքր անկում է։ Եվ այս պանդեմիայի պայմաններին չեմ ուզում համապատեմ 2008-ի հետ, երբ որ կառավարությունը բերել էր 9.2% աճ 2009-ի համար, եւ ունեցանք -14.1, ասենք 23% ընդհանուր անկում գնաց, ասենք ինչ ենք ասել, բերել ենք 7%, 69%, ես ինչ բանա, սա անհասկանալի է բավականին։ Եվ այսպես շատ-շատ բաներ կար ասելու գեներացիայի համար, ես կարծում եմ հետեւյալը, հիմա քաղաքական գնահատական եւ ամփոփեմ խոսքս։ Մենք կարծում ենք, որ այն ինչ որ արվում է, դա բավարար չի։ Մենք կարծում ենք, որ շատ առաջարկներ, որ ընդդիմությունը ասում է, ոչ միայն ընդդիմությունը, տարբեր մասնագետներ ավարտում են, էլի քիչ է հաշվի առնվում։ Կան իհարկե դեպքեր, այս վերջի արտահերթը նաև, բայց ես կարծում եմ, որ մեր քաղաքական ուժը այս պահին պատրաստ է վեր կանգնի մի վիճակից, երբ կառավարությունը շատ այլ ընտրանքներ չունի, ասինքն սա ճաշակի ու նախասիրության արժի, որ կառավարության ճաշակով պայմանավորված գնանք մի 10 ուղություններով, այդ առումով բարգավաճ Հայաստանը այս նախագծին քվեարկելու է, ստորադասելով իր քաղաքական կուսակցական շահը, որտեղ շատ առաջարկներ պարճիտ է, դուք չեք ասում շատ հստակ ոնց է ընկալվել կամ ընդունվել, ստորադասում է այս պահին քաղաքական կոնյուկտուրան կուսակցական շահը ի օգուտ ժողովրդի շահի, ի օգուտ հանրային շահի, եւ ելե եմ ասում, քանի որ կառավարությունը չունի տարբեր այլ ընտրանքներ իր ճաշակով ու նախասիրությամբ, վեկտորը ինքը մեկ ապտի գնա տենց, մեջը լիքը խնդիրներ կա, մենք այս բյուջեին կոմ քվեարկենք ելնելով այն ինչ որ ես ասացի։ Շնորհակալություն։ Իմ քայլը խմբակցության անունից ելույթ կունենա Բաբկեն Թունյանը։
Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, քանի որ բյուջեի ես փոփոխությունը վերաբերվում է հենց կորոնավիրուսի հետևանքներին ու ուղղացած չեզոքացմանը կամ մեղմանը, մի քանի թվեր հենց չեմ մանավանդ, որ այդ հարցերը այստեղ հնչեցին, թե ինչ է կատարվել մինչ այժմ միջոցառումների շրջանակներում. Ուրեմն միայն սոցիալական միջոցառումներով դրամական աջակցություն, միայն դրամական աջակցություն այս պահին ստացել է ավելի քան 380,000 մարդ։ Այս խնդրում եմ ֆիքսեք։ Չափերը տարբեր են, բայց այդքան մարդ իր հաշվին գումար է ստացել, սրան պետք է գումարել նաև կոմունալ ծախսերի փոխհատուցումները, այդ դեպքում թիվը ավելի մեծ է կազմում։ Բիզնեսի առումով, առաջին միջոցառման հետ կապված շուրջ 300 ընկերություն են վարկավորում ստացել 21 միլիարդ դրամ, բայց այստեղ մի կարևոր հանգամանք կա, որ այդ 21 միլիարդ դրամը պետք չի դիտարկել 25 միլիարդ դրամի մեջ, որովհետև այդ 21 միլիարդ դրամի մեծագույն մասը բանկային համակարգի ռեսուրսներից է ֆինանսավորել, այդտեղ պետական ռեսուրսը ավելի քիչ է, այսինքն այդ 25 միլիարդ դրամը, օրինակ եթե մենք ասում ենք տնտեսական ծրագրերին ենք ուղղելու, եթե ամբողջությամբ ես վարկային գործիքով մգնար, կարող է ասենք ինքը 70-80 միլիարդ դրամի վարկավորում ստացվի, որովհետև կարող է մեկը վարկա վերցրել 50 միլիոն դրամի, բայց պետությունը մենակ սուբսիդավորման տոկոս, այսինքն պետական ծախսի առումով քիչ է։ Երկրորդ միջոցառման մասը վարկավորվել է շուրջ 5000 հոգի, սա գյուղատնտեսական վարկերն են։ Երրորդ միջոցառման մասով 400-ից ավել ընկերություն, 5-րդ միջոցառման մասով, որը որ աշխատավարձի ֆոնդի մոտավորապես 20%-ի չափով միանվագ աջակցություն էր, մոտավորապես այս պահի դրությամբ 12,000 ընկերություն է սուբսիդավորվել, ընդհանուր շահառուների թիվը 15,000-ը, 10-րդ միջոցառման մասով 3,000 միկրոբիզնեսի սուբյեկտ, ընդհանուր շահառուների թիվը 5,700-ը, և 8-րդ միջոցառման մասով, երբ որ վարձու աշխատողներին 68-ից 136,000 դրամի աջակցություն է տրվում, սա տրվում է աշխատողներին, բայց եթե նայում ենք այդ աշխատողները քանի ընկերություններում են աշխատում, խոսքը մոտավորապես 44,000 տնտեսվարողների մասին է, որինց 5-6,000-ը ՍՊ-ներ են։ Սա կապված ծրագրերի հետ միջոցառումների։ Ես չեմ ասում հիմա սա շատ է քիչ, այդտեղ տարբերները կարծիքները տարբեր կարող են լինել, բայց ընդհանուր թվերը այսպիսին են։ Մեկ ընտանիքի համար պարոն Մելքումյանը, որ հնչեցրեց, օրական գալիս է 2900 դրամ, եթե օրական կտրվա, մեկ ընտանիքի անդամի համար, բայց օրինակ եթե դա վերածենք ժամերի, շատ ավելի քիչ կլինեն, բայց եկեք ես էլ առաջարկում եկեք ամսվա վերածենք, տեսնենք ինչ է դառնում, ամիսը մոտ 90,000 դրամ, իմ կարծիքով Հայաստանում, որտեղ նվազագույն աշխատավարձը 68,000 դրամ է, 90,000 դրամ միանվագ աջակցությունը, ինձ թվում է ոչ միայն նորմալ է, այլև տանելի մեծություն է, բայց այստեղ էլ բոլորը նույն չափի չեն ստացել, տարբեր մարդիկ տարբեր չափեր են ստացել։ Իհարկե այս միջոցառումները դեռ ամբողջական չեն, նոր միջոցառումներ էլ կլինեն, և ընդհանուր առմամբ երբ մենք ասում ենք, որ չգիտենք ինչ է կատարվելու, գիտենք, համ ընդհանուր առումով գիտենք, համ առանձին միջոցառումների մասով գիտենք, այդ թվում նաև կլինեն միջոցառումներ, որոնք հենց մեր գործընկեր պատգամավորների առաջարկների հիման վրա կլինեն։ Այսքանը այս մասով, հիմա ինչ վերաբերվում է այն չարաբաստիկ 100,000 դրամներին, որ առաջարկվում է բաժանել բոլոր ընտանիքներին, չարաբաստիկ նկատի ունեմ աղբյուրը, որի մասին այդքան խոսեցինք ու չպարզվեց, տեսեք երեկվա նիստը, հարց ու պատասխանը, ես պարոն Ջանջուղազյանին առաջին հարցը հենց այդ մասին տվեցի, որ պարզվի այդ վերջ այդ փողը կա, թե չկա։ Երկու օր քննարկվեց, երկու օրվա քննարկման արդյունքը եղավ այն, որ ի սկզբանե եթե ասում եք 300 միլիարդ դրամի ազատ միջոց կա, այդ 300 միլիարդ դրամի իջավ 100 միլիարդ դրամի, հիմա կարծում եմ պարոն Մանուկյանի մանրամասն պարզաբանումներից հետո այդ թեման կսպարվի, բայց ոնց որ թե չի սպարում, դրա համար ես որ չմտնեմ դետալների մեջ, ես ուրիշ բան եմ առաջարկում։ Ես Լուսավոր Հայաստանի մեր գործընկերներին վաղը մինչև ժամը 12-ը, 1-ը, ցանկացած ժամի կամ եթե ուրիշ օր կլինի, հրավիրում եմ տնտեսական հարցերի մշտական հանձնաժողով, թղթով, գրիչով, համակարգչով ու խնդրում եմ ցույց տալ այն 100 միլիարդ դրամը, որը ազատ դրված է այնտեղ ու կարելի է բաժանել ժողովրդին, որովհետև ձեր ասելով, եթե այդ գումարը կա, ազատ է ու մենք չենք բաժանում, որ մարդիկ դրանով կարողանան սնունդ կամ դեղ գնել, նշանակում է մենք
մեր ժողովրդի թշնամին ենք, եկեք ապացուցեք, եկեք ապացուցեք, որ այդ գումարը կա, ու մենք իրոք այդ գումարը չենք ուզում բաժանել, որովհետև երբ նայում ենք մի քիչ ավելի քաղաքական տեսանկյունից, հավատացեք, որ այդ գումարը այս պահին բաժանելը առաջնահերթին կառավարության շահերից կբխել։ Կարելի էր այսօր ինչ կա բաժանել որպես սոցիալական օգնություն, այս պահին լավամար դուրս գալ, հետո երկու ամիս հետո կամ մեկ տարի հետո կանգնել փաստի առաջ։ Կա նոր պարոն Մելքումյանն էի ասում, այս վերջերս քննարկումների ժամանակ պարոն Մելքումյանը մեծ հետաքրքիր արտահայտություն արեց, ասում է, ես հիմա ուզում եմ հասկանամ, որպես մասնագետ եմ խոսում, թե որպես քաղաքական գործիչ։ Իմ կարծիքով որքան էլ քաղաքական շահերը գերակայեն, պետք չի ասել բաներ, որոնք մասնագիտական առումով իրանք որևէ քննադատության չեն դիմանում։ Ու քանի որ միևնույն է, համոզված եմ, որ այս թեման հավերժ շարունակվելու է, ես ձեզ առաջարկում եմ մեկ անգամ ևս, եկեք այդ ամեն ինչը հրապարակային, եկեք քննարկենք, որպեսզի որևէ հարց, որևէ մեկի մոտ մութ չմնա։ Ես սպասում եմ ձեր առաջարկին, օրը ժամը դուք ասեք։ Մենք պատրաստ ենք ձեզ մանրամասն լսել, շնորհակալություն։ Խմբակցությունների ներկայացուցիչների ելույթները ևս ավարտվեցին, և այժմ ելույթի իրավունք ունեն ազգային ժողովի նախագահը և նրա տեղակալները, պարոն Ինֆիաջան, ինչքան հասկացա, այո, Վահե Ինֆիաջանը կխոսի։ Շնորհակալություն, ազգային ժողովի հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, մեր խմբակցության անունից, Բարգավաճ Հայաստան խմբակցության անունից հանգամանալից պարոն Մելքումյանը ներկայացրեց մեր դիտարկումներն ու մոտեցումները և մեր քաղաքական որոշման հետ կապված էլ ներկայացրեց։ Այո, մեր համար առանցքային հարց է, որպեսզի մեր պետական ինստիտուտները ուժեղ լինեն և մեր ժողովրդի վիճակը աստիճանաբար փոխվի դեպի դրական կողմը, և դրան զուգահեռ մեր իրողությունների հետ կապված մենք պետք է բարձրաձայնենք և ներկայացնենք նաև բազմաթիվ այն խնդիրները, որոնք կան այսօր։ Հիմա տեսեք, պարոն Ջանջուղազյան, երեք հնարավորություն չունեցա հարցի քննարկման ժամանակահատվածում այս խնդիրներին անդրադառնալ, բայց այնուամենայնիվ հրապարակավ ներկայացրեցի, մեզանից որովիցե մեկի համար և մեր ժողովրդի համար գաղտնիք չէ, որ մենք ունենք շատ մեծ պետական պարկ, բեռ, 7.3 միլիարդ դոլարի չափով, և շատ կարևորում եմ նաև այս հանգամանքներով պայմանավորված իմանալ, արդյոք քաղաքականություն վարում եք, արդյոք քայլեր վարում եք, զարգացման միջազգային ընկերության անդամ Եվրասիական բանկի, Ասիական զարգացման բանկի հետ կապված տարվող աշխատանքներ, որպեսզի ստեղծված իրավիճակը մեղվի, արտոնյալ պայմաններ ունենանք, արձակուրդ վերցնենք կամ ընդհանրապես որոշակի գումարներ փորձենք ըստ էության մեր պետության վրից որպես բեռ հանել։ Սա շատ կարևոր և առանցքային եմ համարում, և կարծում եմ այս ստեղծված իրավիճակով, եթե տարբեր ատյաներով նաև բարձրաձայնում ենք, որ կարող ենք հաղթող կամ շահեկան դիրքից դուրս գալ, ես կարծում եմ, եթե այս քաղաքականությունը վարենք և որպես փաստ իրողություն արձանագրենք, որ ստացվեց, իրոք կշահի Հայաստանի Հանրապետությունը և Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Հիմա արդեն նախագծի հետ կապված հնչեցին տարբեր մտքեր, տարբեր խոսքեր, տարբեր վերլուծություններ, իրականության հետ աղրես ունեցող կամ չունեցող, բայց տեսեք, կա նաև վիճակագրություն, որին պետք է հենվել, կա իրողություններ, որին պետք է նայել առերեսվելով։ Իսկ ինչպիսին է մեր վիճակագրությունը։ 700,000 մարդ ըստ էության Հայաստանի Հանրապետությունում կենցաղի հետ կապված խնդիրներ ունի։ 30,000 մարդ Հայաստանի Հանրապետությունում ապրում է ծայրահեղ աղքատ։ Պետական քաղաքականությունը, գլխադասային հանձնաժողովի նախագահ պարոն Թունյանը ներկայացրեց, որ շուրջ 380,000 քաղաքացու նպաստ է հատկացվել, բայց եկեք հասկանանք մեր իրողություններով հանդերձ ինչ քաղաքականություն է դրան հաջորդել։ 1-2 օր անց նրանց պարտադրվել է, որ նրանք պետք է կոմունալ վճարներ իրականացնեն։ Հիմա այս ստեղծված իրավիճակում, քանի որ սպառողները այդ մեծ թիվը առհասարակ միջև այս ստեղծված իրավիճակը արդեն իսկ հայտնված էին դժվար պայմաններում, բնական է, չէ՞, որ այսօրիական նրանք շատ ավելի վատ իրավիճակում են հայտնվել,
Հետո տեսեք, ամենաազդիվ մղումներով թեկուս գլխադասային հանձնաժողովի նախագահն իր հեռախոսահամարն է հրապարակում, բայց տեսեք, պարոն Ջանջուղազյան, խնդիրները այդ մի համար հրապարակելով կամ այս իրողություններով ոչի փոխվում։ Եկեք մտ այս իրողությունները ճիշտ նայենք, եւ եթե մենք արձանագրում ենք, որ պետական միջոցներ կան, քաղաքակիրթ աշխարհում տարբեր պետություններ, որպես պետական քաղաքականություն, այո, վերցրեցին այդ քաղաքականությունը, նաև գումարային օժանդակություն ցուցաբերելու, որովհետև մարդը իր կյանքով, իր կենցաղով առերեսվում է շատ հստակ գումարային խնդիրների հետ։ Եվ այդ հարցով մարդիկ գոյն շնորհակալ են եւ իրենց խնդիրը համարում են, որ մեղմել են կամ լուծել են։ Մեր պարագան պետք է քայլերը եւս լինեն հստակ։ Մեր խմբակցության մասով մենք մեր առաջարկությունները ներկայացրել ենք, ասել ենք ընթացքի հետ կապված եւս մեր դիրքորոշումներն ու մոտեցումները կասենք, բայց այս իրողությունները հաշվի առնելով ավելի հստակ քայլեր եւ գործողություններ պետք է իրականացնենք։ Եվ տեսեք, այն ծրագրերը, ինչի մասին որ առիթ ունեցան իշխանությունը ներկայացնող պատգամավորները կամ կառավարության որպես ներկայացուցիչ խոսելու եւ վերլուծելու, տեսեք, եթե դրանք իրականում իրանց արդյունավետության մակարդակը բարձր լիներ, այդ դժգոհության ալիքը չէր լինի։ Այ հենց այս պայդրությամբ դուք հետևեք նույն կառավարության ձեր հարց ու պատասխանի ժամանակահատվածում երկրի քաղաքացիները ինչպիսի հարցեր են ներկայացնում։ Չեն դադարում մեզ նամակ գրող քաղաքացիները, չեն դադարում ամենօրյա ռեժիմով մեր խմբակցության ներկայացուցիչներին նամակներ գրել։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամ օրեկան հարյուրավոր կամ հազարավոր նամակներ են ուղարկում մարդկանց ստեղծված իրավիճակով պայմանավորված։ Եթե այդ ծրագրերը լինեին նպատակային, այդ իրավիճակը չէր լինի։ Հրապարակեք այն տեղեկատու, հետո տեղեկատու համարների հետ կապված, թեժ գծերի հետ կապված։ Մարդկանց ամենօրյա, ասենց ասեմ, ռեժիմով կարող ենք ես դիստի ավարտին, Ջանջուղազյան, աշխատանքային սուտ արդեն ֆորմատով հանդիպենք, ես ձեզ նամակներ փոխանցեմ, կամ հեռախոսա զանգերի մենք ծրագրում ենք, ծրագրությունները ձեզ փոխանցեմ, զանգում են, չեն պատասխանում, զանգում են, ես մարմնից այն մյուս մարմին են ուղարկում, այն մյուս մարմնից ասում են մեր գործառույթների մեջ չի, մի շարք նմանատիպ խնդիրներ, տեղից ստեղծված վիճակը դժվար հաղթահարվող է, տեղից մարդիկ դժվար կացության մեջ են, պետք է հստակ լինի քաղաքականությունը, մոտեցումները, եւ եթե առկայություն կա, մենք պետք է առավելագույնս մեր երկրի քաղաքացիներին մեր օժանդակությունը ցուցաբերենք։ Շնորհակալություն։ Եզրափակիչ ելույթ ֆինանսների նախարար Ատոմ Ջանջուղազյան։ Շնորհակալություն, ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, շնորհակալ եմ ծավալված քննարկման համար, բայց այդուհանդերձ ձեր թույլտվությամբ ելույթներում հնչած առանձին մտքերի կուզենայի անդրադառնալ, մասնավորապես սկսելով Տիկին Թանդիլյանին արձագանքելուց, ես էլ կարող եմ գովասանքի խոսքեր ուղղել ձեզ, հետևողական լինելու և հետևողականորեն շարունակելու պնդել այն, ինչը գրված չի ըստ էության։ Դուք կրկին ձեր խոսքի մեջ նշեցիք, որ անսահմանափակ հնարավորություն է առաջարկում կառավարությունը, որ տրվի։ Նորից ուզում եմ ընդգծել, որ խոսքը վերաբերում է բացառապես համավարակի հետևանքների չեզոքացման նպատակով միջոցառումների ֆինանսավորման համար հնարավորություն ընձեռելուն։ Հնարավորություն ընձեռել գերազանցել այն սահմանաչափերը, որոնք օգտագործվում են բնականոն կյանքում։ Եվ դրա տրամաբանությունը մեր պատկերացմամբ շատ պարզ է։ Եթե մենք իրար հետ համաձայնվում ենք, որ այս իրավիճակը բնութագրվում է որպես ոչ բնականոն, հետևաբար շատ տրամաբանական է, որ մենք ոչ բնականոն իրավիճակում հայցենք նաև ոչ բնականոն իրավիճակին բնորոշ կարգավորումներ։ Ձեր վերլուծությունը գանձապետական միասնական հաշվի, ափսոսանքով եմ նշում, կարող էր ավելի լավը լինել, որովհետև համոզված եմ, որ դուք տիրապետում եք այդ գիտությանը, գիտելիքին և տեխնիկային, և հետևաբար ձեր համար մեծ դժվարություն չէ լինի դատողություն անել, թե գանձապետական միասնական հաշիվը որպես միջոց, որպես ակտիվ ունեցած պաշարին համարժեք, ինչպիսի պարտավորություններ ունի,
Կան արդյոք այդ պարտավորությունները եւ դրանք կատարման ենթակա են արդյոք թե ոչ։ Մեծ արկածախնդրություն կլինի հավանաբար որևէ բանկի համար պայմանական, ով իր ունեցած թղթակցային հաշվին ամբողջ մնացորդը որոշի ներդնել ինչ-որ մի նույնիսկ ամենակարևոր միջոցառման մեջ։ Եթե կարճաժամկետ խնդիր ենք փորձում լուծել եւ ընդամենը 100 մետր վազելուց հետո ուզում ենք, որպեսզի սպառվեն մեր ուժերը եւ վերջին շունչը, ապա դա լավ մոտեցում է։ Եթե ոչ, ապա դա ուղղակի անընդունելի մոտեցում է։ Պարոն Մելքումյան, դուք իհարկե իրավացիորեն հարցը բարձրացնում եք եւ ասում եք, որ վստահ կարող եք ասել, որ 2%-ը լավ չի գնահատված։ Ես ուզում եմ ուղղակի նշել, որ մեր այս քննարկումը նույնպես միջոցառում է, որով մենք ուղերձ ենք հղում թե տնտեսավարողներին, թե պոտենցիալ ներդրողներին և թե պարզ ֆիզիկական անձանց, ովքեր իրենց համար պիտի որոշումներ կայացնեն։ Եվ հետևաբար մեր այս քննարկման ժամանակ գնահատականները, որ իրավիճակը շատ ավելի վատն է լինելու, շատ աննկարագրելի վատ է լինելու, մենք էլի առիթ ենք ունենալու եւս մի քանի անգամ անդրադառնալ այս հարցին, դժվար թե դրական սպասումներ ձևավորեն։ Ինձանից լավ գիտեք, որ սպասումները ըստ էության կարևորագույն գործոն որպես գնահատվում են տնտեսական զարգացումների կանխատեսումների համատեքստում։ Ձեր այդ վերլուծությունը միջոցառումների, որ մենք արդյոք բավարար ենք համարում, թե ոչ այն չափի մասնակցությունը խնդիրների լուծմանը, էլի իհարկե տեղին է, մենք ինքներս մեզ մշտապես այդ հարցը տալիս ենք, արդյոք բավարար է թե ոչ, բայց ինչ խնդիր ենք փորձել լուծել։ Սկզբում ընթացիկ իրացվելության խնդիրը և սոցիալական օժանդակության առաջնահերթություններից բխող խնդիրներ, որովհետև կներեք, բայց համաձայն չեմ այն մոտեցման հետ, որ բաժանենք միջին օրական ստացվողների վրա եւ ասենք օրական այսքան։ Դուք համոզված եմ, որ այն լսարաններում, որտեղ դուք դասախոսել եք, այդպիսի խնդիրներ առաջադրած կլինեք։ Օրինակ, եթե ասում են խորհրդային մարդու միջին հասակը 185 սանտիմետր է պայմանական, դրանից Հայաստանում միջին հասակը չէր բարձրանում, որտեղ խորհրդային միության մեջ կային Մերձբալթյան երկրներ, Ռուսաստան եւ այլն։ Հետևաբար այդ միջինացված ցուցանիշին բերելը հենց ապա հասցեականության կհանգեցնի մեզ եւ որոշումների կայացմանը խոշոր հաշվով դժվար թե շատ նպաստի։ Մենք իհարկե այն կարծիքին չենք, որ ավարտվել է, բայց մենք նաեւ ասում ենք, որ պատրաստ ենք եւ քննարկելի է ցանկացած առաջարկ, որը մեզ հնարավորություն կտա ավելի հասցեական եւ տեղորոշված շահառուներին հասցնել իրենց օժանդակությունը։ Տնտեսական գործունեություն ծավալողների համար ես հարցին պատասխանելիս անդրադարձա եւ կարծում եմ, որ լրացուցիչ մանրամասնելու կարիք չկա, որովհետեւ շատ էական է, թե մենք ինչպիսին ենք ուզում տեսնել նաեւ այս իրավիճակի փոփոխությունից հետո մեր տնտեսությունը։ Ուզում եմ անդրադառնալ նաեւ պետական պարտքի հետ կապված մտահոգություններին եւ երեք հարց այդպիսի եղավ ուղիղ, ես էլ կարծում եմ, որ ուղիղ արձագանքեցի այդ հարցին, չնայած անդադ արժանանում եմ Կշտամբանքի, որ հարցերին ուղիղ չեմ պատասխանում, բայց կարծեմ, թե ամենայն դեպս հարց տվողը բավարարված էր, թեպետ համաձայն չէր տեսակետի հետ, բայց գոնե բավարարված էր, որովհետև հստակ դիրքորոշում արտահայտվեց, որ դա լավագույն ցուցիչը չի, երբ պարտք վերցնողը սկսում է գործընթաց պարտքը վերանայելու։ Եթե մենք հեռանկարում երկարաժամկետ հատվածում ուզում ենք մեր դիրքի փոփոխություն տեսնել համաշխարհային ընկալման մեջ, ամենալավ սկզբի տեղը դա պարտքի ներմանը հասնելը չի։ Եթե դա միայն մեզ է վերաբերվում, դա վստահաբար ոչ միայն առաջինը չի, այլ ընդհանրապես պետքա չդարձնել քննարկման առարկա, կարծում ենք, որովհետև մենք գնում ենք ոչ թե այն ճանապարհով, որ պիտի խնդրենք, որ մեզ ներեն եւ մենք այդ պարտքը չմարենք, այլ ընդհակառակը մենք պիտի արդյունք ստեղծենք, որպեսզի կարողանանք նոր պարտք ներգրավել եւ նոր ավելի մեծ արդյունք ստեղծել։ Իսկ նոր պարտք ներգրավելու համար միակ ճանապարհն այն է, որ պահպանենք մեր վարկունակությունը, մեր վարկանիշը։ Մեր ընկալմամբ համենայն դեպս մինչեւ հիմա ունեցած դրսևորումներով, թե ներքին շուկայում, թե արտաքին շուկայում, մեզ ընկալում են համարժեքորեն դինամիկ եւ կայուն զարգացող որպես մի միավորի, որը
անուշադրության չի մատնում եւ չի անտեսում որևէ հարց մակրոկայունություն, հարկաբյուջետային կայունություն, պետական պարտքի կայունություն եւ այդ նույն ժամանակ երկրի անվտանգություն, սոցիալական խնդիրների հանգուցալուծում, այդ նույն ժամանակ հավասարակշռված տնտեսական աճի պոտենցիալին միտված գործողությունների իրականացում եւ սա է այն ուղերձը, որ մենք հղել ենք մինչ այժմ մեր ներդրողներին եւ մենք դժգոհում ենք եւ արդարացիորեն ենք դժգոհում, որ ներդրումային ցուցանիշները դեռևս գոհացնող չեն, բայց դրան հասնելու համար մենք ճանապարհ ենք անցնում ձեր հետ միասին։ Շատ բարդ է ձեռք բերել վարկանիշը եւ շատ հեշտ է, ես արդեն մի առիթով ասեցի դա, կորցնել այն։ Մենք հիմա գտնվում ենք այն փուլում, որ մեր վարկանիշը առնվազն գնահատվում է մեզ առաջարկվող պարտքի եւ մեծությամբ եւ պայմաններով։ Քաղաքակիրթ աշխարհում այլ երկրներ են նաև այլ միջոցառումներ իրականացրել եւ այդ թվում պատասխանատվություն են վերցրել բաժանելու գումարներ։ Իհարկե, երբ որ խոսքը Միացյալ Նահանգներին է վերաբերում եւ համատությունը տարվում է հենց Միացյալ Նահանգների հետ, շատ օրինաչափ է։ Ուզում եմ հիշեցնել, որ համաշխարհային տնտեսության մեջ Միացյալ Նահանգների կողմից թողարկված արժույթի տեսակարար կշիռը վճարաշվարկային գործառնությունների կոնտեքստում էականորեն գերազանցում է առայժմ Հայաստանի Հանրապետության դրամով շրջանառությանը։ Երբ որ մենք այդպիսի նարություն կունենանք եւ այդպիսի երկիր կունենանք, իսկ մենք կունենանք այդպիսի երկիր, ում արժույթը կլինի ազատ փոխարկելի եւ այդ թողարկումը չի հանգեցնի կոլապսի, որտեղ ըստ էության Միացյալ Նահանգները նոր միջոցներ թողարկելու թեպետ վստահել չեմ, որ այս ամբյոնում եւ այս հարթակում շատ կոռեկտ է քննարկել այս հարցը, բայց այդուհանդերձ նոր դրամ թողարկելու տեսակետից խոշոր հաշվով համանապակում ունեցող երկրի մասին ենք մենք խոսում։ Մենք խոսում ենք երկրի մասին, որի տնտեսության ֆինանսավորմանը մասնակցում է ամբողջ աշխարհը ըստ էության։ Իսկ մենք ավաղ ինքներս ենք մասնակցում այլ երկրների ֆինանսավորմանը, հաշվի առնելով մեր տնտեսության կառուցվածքը, դեռևս ներմուծումը գերազանցում է մեր արտահանմանը, բայց մենք ուզում ենք, չէ՞, փոխել այս իրավիճակը։ Եվ հետևաբար խնդրանքս այն է, իհարկե, որ նախագծի նկատմամբ ունենակ համարժեք վերաբերմունք առաջինը, եւ երկրորդը այս բոլոր քննարկումներին վերաբերվենք ոչ միայն որպես պարզ հարցի քննարկում, այլ որպես ուղերձ, որով մենք ըստ էության առաջնորդում ենք որոշում կայացնելու հնարավորություն ենք տալիս եւ ճիշտ կողմնորոշվելու հնարավորություն ենք տալիս Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր ներկայացին, ֆիզիկական թե իրավաբանական անձի։ Շնորհակալ եմ։ Հարցի քննարկումը ավարտվեց, պարոն Ջանջուղազյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Հարգելի գործընկերներ, քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ նորմատիվ իրավական ակտերի մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում լրացում կատարելու մասին, օրենքների նախագծերի փաթեթը, երկրորդ ընթերցման եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող հրահարդարության նախարարի առաջին տեղակալ Ռաֆիկ Գրիգորյան, պարոն Գրիգորյան, համեցեք։ Շնորհակալ եմ, ազգային ժողովի մեծարգո փոխնախագահ, հարգելի պատգամավորներ, ներկայացնեմ առաջինից երկրորդ ընթերցման ժամանակ կատարված փոփոխությունները եւ այն առաջարկները, որոնք չեն ընդունվել։ Նախ սկսեմ հիմնական առաջարկից, բանավոր ձևով կայացվող կարգադրության մասին։ Հիշեցնեմ, խոսքը վերաբերում է անձնական ազատության սահմանափակումը կիրառելուն։ Այս առաջարկը կար ինչպես Լուսավոր Հայաստան խմբակցության, այնպես էլ Բարգավաճ Հայաստան խմբակցության կողմից։ Նշեմ, որ երեկվա իմ ելույթում էլ անդրադարձավորած արդեն իսկ փոփոխված տեքստում ունենալու ենք որպես կանոն միշտ գրավոր ձևով ուղարկվող, տրվող կարգադրություններ։ Բացառությունը լինելու միայն այն դեպքը, երբ անհնարին է տվյալ պահին իրականացնել գրավոր կարգադրությունը։ Ընդ որում, տվյալ անհնարինության դեպքում, անձի բանավոր կամ գրավոր պահանջի դեպքում այն պետք է ձևակերպի եւ տրվի անձին։ Ձևակերպումը ուզում եմ կարդամ հստակ։ Կարգադրության տրամադրման հիմնական ձևը գրավոր ձևն է, իսկ եթե դա անհնար է տվյալ պահին, ապա այն կարող է տրամադրվել բանավոր,
պայմանով, որ անձի պահանջով մեկ աշխատանքային օրվա ընթացքում այն ձևակերպվի գրավոր։ Հստակեցվել են նաև երաշխիքները, նախատեսվել է, որ անձնական ազատության իրավունքի սահմանափակման պատճառների բժշկական խորհրդատվության մատչելիության իրավունքի և իր պարտականությունների մասին անձը պետք է տեղեկացվի անձնական ազատության սահմանափակման դեպքում։ Լուսավոր Հայաստան խմբակցության կողմից ներկայացված առաջարկի հիման վրա միասնականացվել է միասնական ղեկավարում հասկացությունը պարետի կողմից արտակարգ դրության դեպքում։ Նախատեսվել է անձնական ազատության սահմանափակման նպատակը, այն է հանրության համար վտանգավոր վարակիչ հիվանդության տարածումը կանխելու նպատակով։ Այս եզրութաբանությունը համընկնում է սահմանադրության և մարդու իրավունքների և ազատությունների և հիմնարար ազատությունների պաշտպանության մասին կոնվենցիայի հասկացությանը։ Հանվել է նախագծից տեղաշարժման նորմավորում հասկացությունը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ տեղաշարժման նորմավորումը սահմանափակման ներքո է ընկած, տեղաշարժման սահմանափակման։ Հստակեցվել է ուսումնական գործընթացի կազմակերպման և իրականացման պայմանով սահմանափակման հնարավորությունը։ Նախագծով նշվել է, որ պարետատունը ստեղծվում է կառավարության որոշմամբ, նախկին խմբագրության պարետի կողմից էր հաստատվելու։ Նախագծով հստակեցվել են, որ ոստիկանական ուժերի ներգրավման խնդիրների մեջ ավելացվել է նաև անձնական ազատության իրավունքի սահմանափակման ապահովումը։ Լուսավոր Հայաստան խմբակցության առաջարկով հստակեցվել է նախագծի 4-րդ հոդվածով օրենքի 9-րդ հոդվածում կատարվող մի շարք փոփոխություններ, մասնավորապես նշվել են միջոցները և ուժերը պետական մարմինների, որոնք պետք է ներգրավվեն, ինչպես նաև հստակեցվել է, որ պետության կողմից հիմնադրված կամ 50 և ավելի տոկոս մասնակցություն ունեցող կազմակերպություններին է վերաբերում խոսքը։ Երեք նաև ինչ-որ մտահոգություն հնչեց, որ դա կարող է տեղ տալ ավելի փոքր մասնակցությամբ դեպքերին։ Նշեմ, որ մի քանի առաջարկներ չեն ընդունվել, Լուսավոր Հայաստան խմբակցության երկու կամ երեք առաջարկ, մասնավորապես պարետ հանդիսացող պաշտոնատար անձի մասով, արտակարգ դրության պայմանավորված իրավական ակտերի նախագծերի փորձաքննություն իրականացնելու մասով և խորհրդանական վերահսկողության մեխանիզմի մասով։ Երեկ էլ նշեցինք, որ պարետը հստակ սահմանվել է վարչապետ, փոխվարչապետ սահմանադրային իրավական կարգավորումների համապատասխանության շրջանակում։ Փորձաքննության պահանջի նախատեսումը, ինչպես հանձնաժողովում էլ քննարկվեց, օպերատիվությունը կայացվող որոշումների կտուժի և այդ դեպքում փորձաքննությունը, կարծում ենք, հավելյալ լրացուցիչ սահմանափակում է։ Իսկ ինչ վերաբերում է խորհրդանական վերահսկողության մեխանիզմին, ապա նշեմ, որ այս նախագծի շրջանակների, կարծում եմ, առաջարկ չէ և առաջարկը որոշակի վերացական ձևով էր ձևակերպված։ Խորհրդանական վերահսկողություն, այնուամենայնիվ, իմ տեղեկությամբ պետաիրավական հանձնաժողովը այս օրենքի կիրառման մասով արդեն իսկ նախաձեռնել է։ Ինչ վերաբերում է Բարգավաճ Հայաստան խմբակցության առաջարկներին, ապա հիմնական վերաբերում էր էլի բանավոր կարգադրության մասով, որ ասեցի արդեն ինչպես են կարգավորել։ Նորից խոսք կար փորձաքննության չենթարկելու պահանջին, փորձաքննության չենթարկելը, կարծում եմ, ակնհայտ է, որ պետք է արտակարգ դրության պայմաններում փորձաքննություն, պետական փորձաքննության մասին է ենթաօրենսդրական նորմատիվ իրավական ակտի։ Այդ փորձաքննության պահանջը, որը նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքով նախատեսված է 15-օրյա ժամկետ, այդ պահանջից մեր կարծիքով ակնհայտ է, որ պետք է բացառություն կատարվի։ Իսկ ինչ վերաբերում է վերջին անդրադարձը, ինչ վերաբերում է այն հանգամանքին, որ առաջարկների մեջ կար, որ այլ մարմինները միայն արտակարգ իրավիճակի ժամանակ ներգրավվեն, կարծում եմ, այստեղ էական չէ, թե արտակարգ իրավիճակի հիմքով արտակարգ դրության, թե այլ արտակարգ դրությունների, այս ճկունությունը պետք է ապահովենք բոլոր իրավիճակներում։ Շնորհակալություն։ Լուսավոր Հայաստանի Բարգավաճ Հայաստան խմբակցությունների առաջարկները ներկայացրել և վստահ եմ կարող են հարցեր տալ, եթե հարցեր ունեք։ Չկան հարցեր, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Հարակի ձեկուցման համար ամբյունի մոտ եմ հրավիրում Սուրեն Գրիգորյանին, պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի ներկայացուցիչ։
Շնորհակալություն ազգային ժողովի մեծ արգանախագահություն, հարգելի գործընկերներ, ըստ էության պարոն Գրիգորյանի կողմից արդեն ներկայացված նաև այն փոփոխությունները, որոնք առաջինից երկրորդ ընթերցում իրականացվել են, քննարկել ենք հանձնաժողովում, առաջարկների մասով էլ բոլոր առաջարկների մասում քննարկում եղել է թե այսօր հանձնաժողովի նիստում, թե երեք աշխատանքային կարգով, հանձնաժողովը տվել է դրական եզրակացություն, կոչ եմ անում կոմքը վերարկել։ Կարող եք զբաղեցնել ձեր տեղը, եթե ավարտեցիք, պարոն Գրիգորյան, մտքերի փոխանակություն ելույթների համար հերթագրում։ Վահեն Ֆիաջան։ Հարգելի գործընկերներ, պարոն Գրիգորյան, ես հարց չտվեցի, որովհետև մեծ հաշվով այն հարցերը, որոնք որ հնարավոր էր հնչեցնել, դուք արդեն իսկ դրանց անդրադարձաք։ Ես պարզապես ուզում եմ տեղեկացնել, որ Բարգավաճ Հայաստան խմբակցության կողմից մտահոգությունները հետևյալն էին, որ մարդու հիմնարար ազատությունների հետ կապված մեր սահմանադրությամբ հռչակած կարևորագույն կետերին համահունչ և ներդաշնակ մեր գործառույթները իրականացնենք և որևիցե կերպ մեր իրավական ակտերը, օրենսդրական նախաձեռնությունները տարընթերցման և մեկնաբանությունների առիթ և տեղիք չունենան։ Սա էր հիմնական փիլիսոփայությունը մեր մոտեցումների և մեր առաջարկությունների հետ կապված։ Շնորհակալություն։ Արման Աբովյան։ Հարգելի գործընկերներ, իհարկե համաճարակի իրավիճակը և արտակարգ դրությունը ինքը ենթադրում է որոշակի քայլերի տրամաբանություն, որոնք իհարկե դուս են ընկնում այսպես կոչված, ընդհանուր, չգիտեմ, ընդունված կամ բնականոն ընթացքներից։ Սակայն դրա հետ մեկտեղ գոյություն ունեն մտավախություններ, գոյություն ունեն հարցեր, գոյություն ունեն մշուշոտ պահեր, որոնք մենք ներկայացրել ենք առաջարկությունների ձևով, որովհետև համարում ենք, որ որքան էլ լինի արտակարգ դրություն, որքան էլ արտակարգ դրության օրենքներ կիրառվեն կամ արտակարգ դրությունը թույլ տա, որ այդ օրենքները այս կամ այլ ձև ավելի ճկուն և ֆլեքսիբլ լինեն, համենայն դեպս յուրաքանչյուր դեպքում պետք է մի համակարգ լինի, որը թույլ կտա, որ այս կամ այն ձև սահմաններում մնանք։ Տեսեք, նախագծով սահմանել եք, որ արտակարգ դրության սահմանափակումների կիրառումը և միջոցառումների իրականացման ուղղված նորմատիվ իրավական ակտերի նախագծերը չեն ենթարկվելու պետաիրավական փորձաքննությանը։ Տեսեք, գոյություն ունի սենց մի խնդիր, ես հասկանում եմ, որ դուք հղումը տվել եք սահմանադրության 76-րդ կետին։ Սակայն դրա այդ մեկտեղ գոյություն ունի 78-րդ և 79-րդ հոդվածներ, որոնք ասում են հետևյալը։ Գոյություն ունի համաչափության սկզբունք և գոյություն ունի որոշակիության սկզբունք։ Ես պարզապես ընթերցեմ և կխնդրեմ ձեր ելույթի ժամանակ անպայման անդրադառնաք այս երկու կետին։ Հիմնական իրավունքների և ազատությունների սահմանափակման համար ընտրված միջոցները պետք է պիտան և անհրաժեշտ լինեն սահմանադրությամբ սահմանված նպատակին հասնելու համար։ Սահմանափակման համար ընտրված միջոցները պետք է համարժեք լինեն սահմանափակվող հիմնական իրավունքի և ազատության նշանակությանը։ Ես վերջացնեմ երկրորդը և երկու րոպե։ Եվ երկրորդը ազատներություն։ Որոշակիության սկզբունք հիմնական իրավունքները և ազատությունները սահմանափակելիս օրենքը պետք է սահմանեն այն սահմանափակումների հիմքերը և ծավալը լինի բավարար չափով որոշակի, որպեսզի այդ իրավունքները և ազատությունները կրողները և հասցեատերերը ի վիճակի լինեն դրսևորելու համապատասխան վարքագից։ Փաստորեն այն, ինչ դուք առաջարկում եք քանզի չի գնալու քննարկման, հա, այս երկու հիմնական դրույթները, որոնց մասին ես ասացի, իրանք ոնց կարծես, թե ոչ այդքան պատշաճ են արտահայտված այս օրինագծի մեջ, կխնդրեմ անդրադառնալ։ Տարոն Սիմոնյան։
Շնորհակալություն։ Մենք բավականին հետաքրքիր քննարկում ունեցել ենք այսօր եւ մեր առաջարկությունների կեսը մոտավորապես ընդունվել է, ես դրա համար շնորհակալություն եմ հայտնում ուրեմն օրենքի նախագծի հեղինակին, բայց ցավոք սրտի ինձ չի հաջողվել իմ գործընկերներին համոզել, որ մյուս կեսը ևս ընդունեն, որովհետև եթե մյուս կեսը ընդունեին առաջարկությունների, էականորեն կբարձրանար օրենսդրական նախաձեռնության որակը և կնվազեր խոցելիությունը։ Խոցելիությունը չի նվազել, ես բացատրեմ ինչու։ Մեր առաջ քաշած հիմնական բնդումներից մեկը այն էր, որ անձի ազատության իրավունքի սահմանափակումը պետք է համապատասխանի մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի պահանջներին, և այդ պահանջները արտահայտված են նաև նախադեպային իրավունքում և բազմաթիվ այլ նաև հասարակական կազմակերպությունների, գիտական կազմակերպությունների եզրակայություններում այդ պահանջները ըստ էության 3 հիմնական խմբի էին բաժանվում, որ պետք է ազատության իրավունքի սահմանափակումը բացառապես ընդհանրակարգային մասով ևս ամրագրված լինի օրենքով։ Մասնակի մեր առաջարկությունը այստեղ ընդունվել է, բայց չի ընդունվել այն մասը, որ հատուկ պետք է նշվեր այն պետական մարմինները, ովքեր իրավունք պետք է ունենան սահմանափակել մարդու ազատության իրավունքը, մինչդեռ այդ իրավունքը տրամադրվել է կառավարությանը, որ կառավարությունը սահմանի պետական մարմինների ցանկը, որոնք որ կարողանան նման սահմանափակում իրականացնել։ Մյուս պահանջը վերաբերում է համաչափությանը և անհրաժեշտությանը, որը ըստ էության գնահատողական է և հետագայի հարց է, և երրորդ պահանջը դատական ստուգմանն է վերաբերում այն դեպքերում, երբ որ անձի ազատության իրավունքը սահմանափակվում է։ Ճիշտ է, կառավարությունը ներկայացրեց, որ առկա իրավակարգավորումները մեր օրենսդրությամբ բավարար են, բայց մեր կարծիքով բավարար չեն, որովհետև վարչական դատավարությունը ձգվող ընթացակարգեր ունի և 14-օրով մեկուսացված անձին հնարավորություն չի տալիս այս մեխանիզմը իր ազատության սահմանափակման իրավունքը վիճարկել։ Ես մեկ պարզապես միտքը արտահայտեմ, ներողություն, որ ժամանակից դուրս եմ գալիս, բայց հասկանում եք, աշխարհը արագ է զարգանում, արագ էլ զարգանալու է, և մենք պետք է սովորենք համադրել արժեքները, մարդու ազատությունները արտակարգ իրավիճակների հետ, արագ զարգացող աշխարհի և նրա միջավայրերի հետ, և չփոխարինենք մեկ արժեքը մեկով, անհիմն չսահմանափակենք մարդու ազատությունները հղում կատարելով արտակարգ իրավիճակին։ Մենք պետք է կարողանանք օգտագործել մեր գիտելիքները, հմտությունները, որ այս երկու արժեքները կարողանանք համադրելի դարձնել և համակեցելի դարձնել արագ զարգացող միջավայրում։ Այլապես մենք անընդհատ մի արժեքը պետք է նվազեցնենք մեկ այլ արժեքի հաշվին։ Ես հուսով եմ, որ կառավարությունը այս մեր խոսքերը հաշվի կառնի, և եթե ոչ այսօր, ապա հետագայում այս օրենքի մեջ համապատասխան փոփոխություններ կկատարի, որտեղ հետագայում մենք նաև կարող ենք խնդիր ունենանք մարդու իրավունքների Եվրոպական դատարանում։ Ամնուշ Բեղլոյան։ Հարգելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, հարգարժան ազգային ժողովի նախագահ, ես երեկ եւ այսօր շատ ուրախ հետևում էի բյուջեի մասին օրենքի շուրջ ծավալված քննարկումներին, եւ չեմ կարող չհայտնել մի քանի շատ կարևոր միտք, որը բնականաբար ցանկացած մարդու մոտ ծագում է, երբ որ լսում ես բոլոր այն փաստարկները եւ բոլոր այն ելույթները, որոնք մեր Լուսավոր Հայաստան խմբակցության գործընկերները ունեցան այս երկու օրվա ընթացքում։ Առաջին հերթին արվում է շատ կարևոր մի շատ հետաքրքիր մի մանիպուլյացիա, երբ որ դրամական միջոցների զուտ հոսքերը և ֆինանսական կառավարման սկզբունքները խառնվում են իրար, և այն փաստը, որ գոյություն ունեն դրամական միջոցներ, դա տրվում է ֆինանսական կառավարման սկզբունքներին հակառակ, դա մատուցվում է որպես ֆինանսական կառավարման սկզբունքի մի մաս։ Շատ պարզ օրինակով բերեմ, եթե ես իմ դրամապանակի մեջ ունեմ 1000 դրամ, որոնցից արդեն իսկ զանգահարելով պատվիրել եմ 800 դրամի ապրանք խանութից, դա չի նշանակում, որ ես ունեմ 1000 դրամ իմ դրամապանակում։ Ես ունեմ ընդամենը 200 դրամ, չնայած 1000 դրամ այնտեղ դրած է, բայց արդեն այն պարտավորություններով է բեռնված, և չի կարելի, և հնարավոր չի այլևս ինձ ասել 1000 դրամը տուր։
Հնարավոր չէ դա։ Դա է առաջինը, երկրորդը։ Այն ելույթներում, որտեղ որոնք ունեցավ պարոն Մարությանը, ես տեսա մի շատ հետաքրքիր ու շատ վտանգավոր միտում։ Նա հրահերում է սոցիալական անկայունություն, սոցիալական եւ քաղաքացիական անկարգությունները հրահրում իր ելույթներով, ասելով քաղաքացիներ, այնտեղ փող կա, գնացեք, գնացեք, հետևեք, վերցնեք, պահանջեք։ Շատ վտանգավոր է եւ անազնիվ է պարոն Մարքյան այդպիսի բան անել եւ ես կոչ եմ անում այս բարձր ամբիոնից այսպիսի կոչեր եւ այսպիսի մանիպուլյացիաներ չանել։ Դա վտանգավոր է մեր պետության կայունության համար։ Շնորհակալություն։ Էդմոն Մարքյան։ Հարգելի ազգային ժողովի նախագահություն, հարգելի գործընկերներ, Տիկին Բերլոյան, իրապես ապշած եմ, հա, որ նման բան եք ասում, որովհետև հիմա դուք ինձ մեղադրում եք, որ ես քաղաքացիական անազանդության կոչեր եմ անում, ամբիոնից կամ չեմ, առանձին հարցազրույցներով, բնավ ոչ, այս հասկանում եմ, որ ամբողջ իշխանությունը հիմա, այ դուք որպես իշխանության ներկայացուցիչ, մեր սիրելի ֆինանսների նախարարը, էլի մարդիկ, բան են անում, որ հերքեն, այն թեզերը, որ մենք ասել ենք։ Արդար է այդ հերքերը թեզելը, բայց մեզ մեղադրել, որ մենք անկարգություններ ենք հրահրում եւ այլն, մենք ինչի համար ենք այստեղ հավաքվել։ Որ ճիշտը մարդկանց ասենք։ Հիմա մենք եկենք մարդկանց ասում ենք, ժողովուրդ ջան, դուք ունեք խնայողություններ։ Կառավարությանն առաջարկում ենք խնայողություններից աջակցեն։ Հիմա կառավարությունն ասում է, չկա այդ փողը, թող ասի ինչքան կա, ինչքան կարա աջակցի։ Ասում ենք 100 միլիարդ մենք տեսնում ենք, որ կա ազատ փող։ Աջակցեք, ասում են 100 միլիարդ չկա, ասում են պարոն նախարար, հնայի քանի տոկոսն եք պատրաստ ծախսեք, քանի միլիարդ կա, ասում է, դե չգիտեմ ես ինչ ասում, չգիտեմ ինչ ասում։ Պատասխան չկա։ Հիմա դուք եկեք ասում եք, մենք հրահրում ենք մի շատ վտանգավոր թեզ, ես հասկանում եմ, որ դուք դրանից ջղայնանում եք։ Այո, հասկանում եմ այդ ամեն ինչը։ Բայց այդպես է։ Եթե որ մարդկանց փողերը հավաքել եք դրել կենտրոնական բանկում ու չեք ուզում իրանց աջակցել, եւ ձեզ ասում են աջակցեք ու էլի չեք ուզում աջակցել, պետք է ջղայնանաք, նորմալ է։ Բայց այդտեղ մանիպուլյացիա չկա, այդտեղ ոչ մի բան չկա։ Դա մեր ժողովրդի փողն է։ Որտեղ է այստեղ քաղաքացիական անազանդությունը։ Որ ասեմ, ժողովուրդ պահանջեք, դա քաղաքացիական անազանդություն է։ Բա մարդիկ չպահանջեն, 5000 հոգու գազոլույս է կանջատել, չպահանջեն, ասեն միացրեք։ Երեխեք է սովի են մատնվել, չպահանջեն, ասեն աջակցեք։ Արտագնա աշխատողները չեն գնացել, տանը նստած են, ապրելու միջոց չունեն, չպահանջեն, ասեն աջակցեք։ Բայց հարկերը մուծելուց, բանը ներդրումներ անելուց, բանը ամեն ինչը կանք պահանջենք։ Երբ որ պահ գա, այսօր պետք է պետությունը աջակցի, մի պահանջեք։ Այ պահանջելը դա այ խայտարակ է, ինչ վատ բան էր այս Մարուկյանը ստեղից ասեման։ Էտով է քաղաքացիական անազանդություն արել իմ կոչով։ Պահանջում պետք է պահանջեն, Տիկին Բերլոյան ջան, բա ինչ անեն։ Բա ումից պահանջեն։ Իշխանությունից պետք է պահանջեն, պատրաստ չեք լինել իշխանություն, որ ձեզանից պահանջեն։ Ասեք պատրաստ չենք։ Ես ընդհանրապես ես նախագծով պետք է ելույթ ունենայի ուղղակի։ Շնորհակալություն։ Սուրեն Գրիգորյան։ Շնորհակալություն։ Պարոն Մարուկյան, լավ ասացիք, ասում եք, մենք ինչի համար ենք ստեղ հավաքվել, որ ազնիվ ասենք։ Ուզում եմ հասկանամ, իսկ այդ ազնվությունը մենակ ստեղի գեոլոկացիայի վրա է, ասում ենք լայվով ոչ ազնիվ բան կարելի է ասել, երևի չէ, չէ։ Ձեր երեկվա լայվից մեջբերում 9-րդ դրոպը 34-րդ վարկյան, որ ճշգրիտ լինենք, ուղիղ եթեր։ Այսօր խորհրդարանը քննարկել է արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին օրենքը, որով բանավոր ցուցումի հիման վրա կարելի է մարդ մեկուսացնել։ Բողոքարկման որևէ ընդհացակարգ չկա, դուք գիտեք։ Պնդում է, չէ՞, կատեգորիկ պնդում է։ Բողոքարկման որևէ ընդհացակարգ չկա։ Հիմա եթե հիմնավորվում է ու ձեր գործընկերոջ խոսքից է հիմնավորվել, որ այո, ձեր կողմից անարդյունավետ գնահատվող, բայց այնուամենայնիվ ընդհացակարգ կա։ Հիմա որ գործող օրենքով գրած է, որ ընդհացակարգ կա, այսինքն այս նախագիծը լինի չլինի, գրված է, որ իրավունք ունի վարչարության հիմունքների մասին օրենքով է կա ընդհացակարգ, կա ժամկետներ, կա կարգ, վարչական կարգ, դատական կարգ։ Սա ի՞նչ տեղեկություն է, երբ որ դուք հայտարել եք, չկա բողոքարկման կարգ։
Այսինքն օրենքով կա գրած դուք հայտարարում եք որ չկա, դա բացարձակ ճիշտ պնդում է։ Շատ բարի։ Ըստ իս դա իրականությունը չհամապատասխանող պնդում է, քանի որ մեր հանրությունն էլ է մի քիչ հոգնում մեր անընդհատ sense փոխհրաձգությունից, ես ավելի կոշտ որակում չտամ, որ դա ավելի նոր թեմայի առիթ չդառնա։ Եվ քանի որ ժամանակ է, ես ուզում եմ անդրադառնալ մի քիչ նաև այսօրվա քննարկումներին։ Շատ պարզ է իրավիճակը, մենք ունենք նշանակետ, ասում ենք այդ նշանակետին պետք է, մենք գտնում ենք պետք է կրակել սնայպերով։ Նշան կոնկրետ այդ նշանակետին, դուք ասում եք չէ, sense ծրված կրակենք, որ համ այդ նշանակետին կպնի, ճիշտ է հարցը կկպնի թե չէ, կարող է կողքից էլ ինչ որ խնդիրներ լինեն, մոտեցում է, մոտեցում է։ Հիմա մենք ասում ենք այդ մոտեցումը ընդունելի չի։ Կարանք տենց բան ասենք։ Կարանք դա որակենք որպես պոպուլիզմ։ Կարանք, չէ՞ երևի։ Դրա համար ենք հավաքվել։ Դուք էլ կարաք մեր նախագծերը որակեք որպես անարդյունավետ, գուցե նույն ձև որակեք այլ նախագիծ որպես պոպուլիզմ։ Հիմա, եթե երեկվա սա խոսակցությունը սկսել անանից, որ որակվել է պոպուլիզմ, դուք ինչ եք դա ներկայացնում որպես անձնական վիրավորանք։ Անձնական վիրավորանքա, որ կոնկրետ պատգամավորի ասում են, ձեզ լուրջ ընդունում են կամ չեն ընդունում։ Որից սկսվեց այն ամեն ինչը, ինչի համար բոլորս ներողություն խնդրեցինք ու կարծում եմ էլի պետքա խնդրենք։ Շնորհակալություն։ Արման Բաբաջանյան։ Հարգարժան նախագահություն, հարգելի գործընկերներ, երեկոյան մինչ մենք այստեղ թեժ քննարկումների մեջ էինք Գեղարքունիքի մարզում Գավառում տեղի է ունեցել շատ տհաճ միջադեպ մարդկային կորուստներով, որը հետո մանիպուլացվել է նաև զանգվածային լրատվական միջոցների կողմից, և ամբողջական պատկերը մինչև հիմա չունենք, բայց ընդհանուր առմամբ ուզում եմ, որ մենք գնահատական տանք ստեղծված իրավիճակին և հանցավորության այն բարձր մակարդակին, որի մեջ մենք, որին ականատեսենք և որը ունի շատ հստակ պատճառներ։ Դրա պատճառները և դրա մեղավորությունը ես կարծում եմ կիսում ենք մենք որպես խորհրդարան, որ չենք կարողացել ժամ առաջ առողջացնել համարժեք քայլերով, լուծումներով դատական իշխանությունը, դատական իշխանության խայտառակ իրավիճակը և այս իրավիճակի ուղիղ հետևանք է հանցավորության աճի, և դատական իշխանության այդ վիճակն էլ պայմանավորված է սահմանադրական դատարանի հարցը չլուծելու մեր անվճռականությամբ և ավելի հասուն լուծումներ գտնելու անընդունակությամբ։ Եվ պիտի ուզեի, որ այս խնդրով հավանաբար միջոցներ գտնենք և ոստիկանապետ Արման Սարգսյանին հրավիրենք ազգային ժողով, որպեսի որոշ պարզաբանումներ ներկայացնի, և ավարտելով կարծում եմ, որպես խորհրդարան պիտի մեր զորակցությունն ու աջակցությունը հայտնենք ոստիկանական ուժերին, ովքեր համավարակի այս ողջ ժամանակահատվածում իրենց ծառայությունն են բերում մեր ժողովրդին, և առավել ևս երեք այդպիսի պայմաններում շարունակել են իրենց ծառայությունը, և վստահ եմ, պիտի շարունակեն ծառայել մեր երկրին, մեր պետությանը։ Շնորհակալություն։ Վլադիմիր Վարդանյան։ Ազգային ժողովի հարգարժան ղեկավարություն, հարգելի գործընկերներ, նախ երևի թե այս ամբյունից պետք է ևս մեկ անգամ հիշեցնել բոլորին, որ արտակարգ դրության ժամանակ կատարված հանցագործությունների նկատմամբ կիրառում է ավելի խիստ ռեժիմ, քանի որ դա դիտարկվում է որպես պատասխանատվություն ծանրացնող հանգամանք, սա իգիտություն բոլոր այն անձանց, ով կփորձի այս ընթացքում օգտվելով այս իրավիճակից որևիցե եղանակով խախտել քրեական օրենսդրությունը, սա մեկ։ Երկրորդը, հարգելի գործընկերներ, ինձ թվում է մենք պարոն Սիմոնյանին, խոսքը պարոն Սիմոնյանի մասն է, անհարմար վիճակի մեջ ենք դնում, որովհետև ներկայացում են առաջարկների փաթեթ, բավականին լայն, ես չգիտեմ ինչի համար է դա ներկայացում, ներկայացումը զուտ գուցե նրա համար, որ ասենք, այդ տեսակ այսքան առաջարկ ենք ներկայացել, չընդունեցիք, բայց ընդունել ենք։ Ընդ որում ավելին ասեմ, օրինակ այսօր առաջարկ եմ ինչ-որս չի ընդունվել, պարոն Սիմոնյան, բայց ձեր առաջարկները ընդունվել է։
Եվ մեծամասամբ ընդունվել է, եւ ես ձեզ նոր չեմ ճանաչում, դուք նստած եք, դուք չգիտեք ինչ վարկագից դրսևորեք, որովհետեւ ըստ էության մեծամասամբ այն ինչ որ դուք ասել եք, ընդունվել է եւ արտացոլվել է նախագծում։ Հիմա ես ուզում եմ, որ հարությունը հստակ մեսիջ ստանա հետեւյալի վերաբերյալ։ Այսօր մենք չունենք կանոնակարգումներ, որոնք նախատեսում են, սահմանում են, կանոնակարգում են կարանտինային վիճակում, մեկուսացման վիճակում գտնվող անձանց կարգավիճակը, նրանց իրազեկվածության աստիճան եւ այլն եւ այլն։ Այս օրինագծով մենք նախատեսում ենք, դուք ասում եք, չէ, լավը չի, սխալ եք նախագծը, մենք դեմ ենք քվեարկելու կամ, չգիտեմ, ձեռնպակը մնանք քվեարկությունից, մեր առաջարկները հաշվի չեք առել։ Այսինքն դուք ասում եք, որ ավելի լավ է ընդհանրապես չունենանք որևիցե օրենք, քան օրենք, որը ձեր ընկալմամբ որոշակի առումով Եվրոպական կոնվենցիայի չափանիշներին չի համապատասխանում։ Ես ձեզ պետք է նշեմ, որ և մենք, և խմբակցությունում, և մեր գործընկերների հետ, որոնք տարբեր մարմիններ են ներկայացում, այդ թվում մարդու իրավունքների պաշտպան հետ քննարկել ենք բազում հարցեր, և այդ հարցերը ներառյալ բժշկական օգնության իրավունքը արտացոլվել է նախագծի մեջ։ Ես իրոք չեմ հասկանում, ոնց է լինելու մեր հետագա գործընկերային հարաբերությունները, հաշվի առնելով, որ մենք առաջնորդում ենք հետևյալ սկզբունքով։ Ներկայացվել են, ավարտում եմ, ներկայացվել են առաջարկներ, այն առաջարկները, որոնք իրոք իրավաչափ են, ընդունելի են, և մենք դրանք արտացոլում ենք նախագծի մեջ, բայց չի կարելի ամեն անգամ բերել առաջարկներ, որոնք ի սկզբանե ընդունելի չեն և իրագործելի չեն, և ասել, տեսակ, այս մի առաջարկը չընդունեցին, դրա համար դեմ ենք քվեարկելու։ Հարգելի գործընկերներ, կոչեմ անում կողմ քվեարկել նշված նախագծին։ Միքայել Զոլյան։ Շնորհակալություն, հարգելի հայաստանցիներ, հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ։ Ես ուզում եմ հիշեցնեմ, որ ինչի համար ենք մենք հավաքվել։ Հիշեցնեմ, որ այսօր արտահերթ նիստա, որ երկրում արտակարգ իրավիճակ է, որ ամբողջ աշխարհը այսօր պայքարում է կորոնավիրուսի համավարակի դեմ, պանդեմիայի դեմ, որը ամենալուրջ նման համավարակն է 100 տարվա ընթացքում։ Նախորդ անգամ նման բան եղել է 1918 թվականում, այսպես կոչված իսպանական գրիպի համավարակը, որից միլիոնավոր մարդիկ են մահացել։ Եվ սա աննախադեպ իրավիճակ է, և ուղղակի մի երկու թիվ բերեմ, Ամերիկայի Միացյալ Նահանգներում ավելի շատ մարդ է մահացել կորոնավիրուսից, քան զոհվել է Վիետնամի հայտնի պատերազմի ընթացքում, երեկվա տվյալներով։ Սա շատ վերլուծաբաներ համեմատում են երրորդ համաշխարհային պատերազմի հետ, որովհետև այն հետևանքները, որը դա կարող է ունենալ շատ երկրների, թե տնտեսության, թե քաղաքական համակարգների և այլնի համար, համեմատելի են համաշխարհային պատերազմների հետ։ Եվ ես ուզում եմ կոչ անել, որ մենք բոլորս լրջանանք, որ մենք բոլորս հասկանանք, թե ինչ պատասխանատվություն է այս օրերին դրված մեր ուսերին, և այս բանավեճերը, որ մենք ունենում ենք, իհարկե շատ լավ է, բայց եկեք այդ բանավեճերին պատասխանատու մոտենանք, և եկեք հիշենք, որ այսօր մեր բժիշկները պայքարում են մարդկանց կյանքի և առողջության համար, որ բոլոր այն սահմանափակումները, որոնք արվել են մեր երկրում, արվել են մարդկանց կյանքի և առողջության համար, որ գիտեք, մենք այսպեսի տպավորությունն է, որ երբեմն այս որոշումների օրինակ ասված, որ Պարետը որոշել է, որ ռեստորանները պետք է փակվեն և 20 հոգուց ավել մարդ չպիտի հավաքվի, ոչ թե Պարետն է որոշել, այլ այո, Պարետը որոշել է, որովհետև դա է ճիշտը այս իրավիճակում, և բոլոր երկրները գնում են այդ ճանապարհով։ Շվեդիայի օրինակի մասին խոսվեց, ես հիմա այստեղ թվեր եմ դուրս գրել, չեմ հասցնի ասել, բայց Շվեդիայում այսօրվա դրությամբ եղել է 2355 մահ, որը մոտավորապես 10 անգամ ավել է, քան մյուս սկանդինավյան երկրներում, Ֆինլանդիայում և Դանիայում, որոնք գնացել են սահմանափակումների ճանապարհով։ Կարող ենք մենք Շվեդիայի ճանապարհով գնալ, չգիտեմ, բայց ես կարծում եմ, որ ոչ, և այն ճանապարհը, որով գնացել է այսօր մեր կառավարությունը, առայժմ գոնե աշխատում է, արդյունավետ է, ավարտում է մարդկանց կյանքերը և առողջությունը փրկելու առումով։ Եվ ես կարծում եմ, որ ևս մեկ անգամ ուղղակի ուզում ժամանակս ավարտվեց, շատ բան ունեի ասելու, չեմ հասնի, բայց ուղղակի ուզում ևս մեկ անգամ կոչ անելու, որ մենք լինենք պատասխանատու և չմոռանանք, ինչ իրավիճակ է այսօր երկրում և ամբողջ աշխարհում։ Շնորհակալություն։ Խմբակցությունների անունից ելույթներ, Լուսավոր Հայաստան խմբակցության անունից ելույթ կունենա խմբակցության ղեկավար Էդմոն Մարոքյանը։ Շնորհակալ եմ, պարոն Միրզոյան, հարգելի խորհրդան, ես խոսելու եմ նախագծից, այո, նախագծով արդյունավետ պաշտպանության իրավական միջոցներ նախատեսված չեն, և այսօր
առողջապահության նախարարը ըստ այս նախագծի կարող է մարտ 1-ը սասնել, այդ թվում նաև կիսաբանավոր ցուցումներով եւ որևէ արժունավետ բողոքարկման ընդհացակար գոյություն չունի։ Նաև բոլոր այն 1-ուսացված մարդիկ, ովքեր 1-ուսացվել են մինչ օրս, նրանք որևէ մեկը չգիտեն, ովքեր իրենք իրենց ինչ իրավունքներից կարող են օգտվել։ Նրանց իրավունքները նրանց պարզաբանված չէ եւ կան բազմաթիվ մարդու իրավունքների հետ կապված խնդիրներ։ Հանձնաժողովի հարգարժան նախագահը ասում է, որ Լուսավոր Հայաստանը առաջարկներ է ներկայացնում, որոնք ի սկզբանե մերժելի են։ Դուք պատկերացնում եք առաջարկներ, որոնք դու պետք է ի սկզբանե ինքնագրաքննես եւ իմանաս, որ դա մերժելի է։ Հետեւաբար ինձ մոտ հարց է առաջանում. Դուք ո՞նց եք իմանում, որ ձեր որևէ առաջարկ երբևէ ի սկզբանե մերժելի է, որ չառաջարկեք, որ մենք էլ իմանանք, էլի, ձևը որ ասեք, մենք էլ իմանանք, որ ի սկզբանե մերժելի առաջարկներ չանենք։ Ինչ հրաբերում է լայվին, ես շատ ուրախ եմ, որ իշխող ուժի պատգամավորները դիտում են իմ լայվերը։ Շնորհակալ եմ դրա համար։ Ասեմ հետևյալը, այնտեղ որևէ իրականության չհամապատասխանող բան չեմ ասել, հիմա այստեղ պնդում եմ եւ կրկնում եմ, որ այո, չկա մեթոդ, եւ եվրոպական դատարանն է ասում, որ երբ որ չկա արդյունավետ միջոց, կարելի է համարել, որ ինքը չկա։ Դե միջոցը արդյունավետ չէ, ուրեմն չկա։ Մենք չենք խոսում պատրանքային իրավունքների մասին։ Թղթի վրա, բան, չգիտեմ, մոտավորապես կոնկրետ որոշակի չափելի օրենքների մասին ենք խոսում, որը հասու է մարդուն, որ մարդը կարող է դրանից օգտվել, իրան մատչելիա, գիտի, որ մարմինն է, ում պետքա դիմի, ոնց պետքա բողոքարկի։ Դա չկա։ Դեաբար ասում եմ չկա։ Եվ բերում եմ հունը բովանդակային քննարկումների դաշտ, որ այս նախագիծը բովանդակային քննարկվի։ Ոչ թե իրար պատմեն բաներ, որ օրինակ կան այնպիսի առաջարկներ, որոնք ի սկզբանե մերժելի են, եւ երբ որ դուք դա անում եք, ակնհայտ է, որ մենք մերժելու ենք ու դուք դրա համար դեմ եք քվեարկելու։ Մենք դեմ ենք քվեարկելու, որովհետեւ այս նախագծով կրկնում եմ, պարետին տրվում է անսահմանափակ իշխանություն, անսահմանափակ իշխանություն։ Միջդեռ եկեք չմոռանանք, որ սա միայն կորոնավիրուսի հետ չի կապված, երկրում կարող են տարբեր հարցերով արտակարգ դրություններ հայտարարվել եւ խորհրդարանական վերահսկողության մեխանիզմներ արդյունավետ չկան, իսկ մենք առաջարկել էինք, որ ընդդիմությանը տրվի հնարավորություն հսկելու արտակարգ դրության իրավական ռեժիմի ժամանակ սահմանափակումների ընթացքը։ Ինչը մերժել եք, դե մերժել եք Լուսավոր Հայաստան խմբակցությունը դեմ ակվիարկել։ Շնորհակալ եմ։ Բարգավաճ Հայաստան խմբակցության անունից ելույթ կունենա Գևորգ Պետրոսյանը։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Զոլյանին, որ մեզ հիշեցրեց, թե մենք ինչի համար ենք այստեղ հավաքվել, որովհետև այնքան տարբեր բաների մասին խոսեցին, մի պահ իրոք մոռացանք։ Մենակ այն պահը չհասկացա, որ երրորդ համաշխարհային պատերազմ ես ինչքան գիտեմ չի եղել, կամ էլ ես երկար տարիներ քնած եմ եղել եւ տեղյակ չեմ։ Հարգելի գործընկերներ, ես բուն նախագծի մասին չեմ ուզում խոսել եւ շատ կարճ կարտավեմ։ Իսկապես երեկվա միջադեպից հետո բավականին մեղադրանքներ են հնչել տարբեր կայքերում եւ եկեք այդ գործելա ոճը թողնենք անցյալում, էլի, որ ընդդիմությունը մի բան ասում է, անպայման ասում են դու պոպուլիստ ես, կամ չի կարի այդպես։ Ու այսինքն նշանակում է ընդդիմությունը կարծիք արտահայտելու իրավունք չունի, կամ էլ եթե ունի, ապա դա միայն պոպուլիզմի համար է արվում։ Այդ նույն հաջողությամբ մենք էլ կարող ենք առանձին նախագծեր որակել, որպես ասենք դեմագոգիա, չգիտեմ, ամբողջավարություն եւ այլն, բայց չի կարելի տենց։ Մենք չենք հավաքվել ստեղ իրար վիրավորելու համար, վիրավորելու համար տեղ կա, առիթ կա, սա չի այդ տեղն ու վայրը։ Եվ եթե ընդդիմությունը պահանջում է իշխանությունից, որ իրեն հայտնի ճշմարտությունը, դրա մեջ որևէ ամոթալի բան չկա, պարսավելի բան չկա։ Մենք հաճախ սիրում ենք այստեղ այնտեղ ասել, ժողովուրդ ունի ճիշտ կառավարվելու իրավունք։ Այդ ճիշտ կառավարվելու իրավունքի ամենաառաջին բաղադրատարը, բաղադրիչը, դա կառավարությունից, իշխանությունից ճիշտ տեղեկատվություն ստանալու իրավունքն է, որովհետև դրանից է սկսվում բոլոր, անելիքներն ու չանելիքները։ Իսկ ճիշտ տեղեկատվություն ստանալու իրավունքը որակել որպես պոպուլիզմ, սա մեղմ ասած անընդունելի է։ Իսկ թե կոնկրետ ով ինչպես կքվեարկի, դա նրա սահմանադրական իրավունքն է, չեմ էլ ուզում հիշեցնել, որ սահմանադրության համաձայն պատգամավորը ղեկավարում է իր խղճով եւ համոզմունքներով։ Այնպես որ եկեք մեր խիղճն ու համոզմունքը ներդնենք ամեն մեկս մեր քվեարկության մեջ եւ չպիտակավորենք որևէ մեկի խոսքն ու գործը։ Շնորհակալություն։ Եվ իմ քայլը խմբակցության անունից ելույթ կունենա Վլադիմիր Վարդանյանը։
հարգելի գործընկերներ, բոլորս հասկանում ենք, չէ, որ այս պանդեմիան աննախադեպ է, եւ բոլոր պետությունները, այդում ամենաժողովրդավարական եվրոպական պետությունները շատ դեպքերում հստակ չեն կարողանում հասկանան, ինչ վարկագիծ դրսևորեն, որպեսզի մնան իրավական պետության շրջանակներում եւ կարողանան կանխարգելեն վարակի տարածումը։ Այո, արտակարգության ժամանակ իրավունքի գերակայությունը արձակուրդ չի գնում։ Սա միանշանակ է։ Երկրորդ, ես ուզում եմ առադառնամ նախագծին առաջարկներին։ Այո, կան նախագծեր, որոնք ի սկզբանե իրացվելի չեն, որովհետեւ ես ուզում եմ ասեմ, որ առաջարկ էր ներկայացվել, որ հրաժարվենք դոնտի բանաձևից, որի միջոցով ձևավորվել է այս խորհրդարանում ներսում առկա պաշտոնների քվոտաները եւ այլն եւ այլն։ Այդ քվոտաների միջոցով, պարոն Մարուկյան, նաեւ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վիայժողում դուք որոշակի պաշտոններ եք ստացել, որովհետեւ այդ դոնտի բանաձևի սկզբունքով պաշտոններ են բաշխում։ Եվ եթե ներկայացվում է առաջարկ, ընդ որում առաջարկը աբստրակտ է, այսինքն կանոնակարգ օրենքում փոփոխություն չի նախատեսում, բայց ասում է հրաժարվեք դոնթի բանաձևից եւ պարետատան նկատմամբ վերահսկողություն թող սահմանի իրականացնի անդիմություն, ես հարց եմ ուզում տամ։ Պարոն Մարուկյան, հարգելի գործընկերներ, մենք այն օրենքը, որը ընդունվել էր արտակարգ դրույթյան իրավական ռեժիմի հետ կապված փոփոխությունները, մենք դրել ենք խորհրդարանական վերահսկողության ներքո։ Իմ կարծիքով ես չեմ այն մարդը, որը պետք է նախաձեռներ այդ գործիքը, դա անդիմությունը պետք է նախաձեռներ։ Լավ, ոչինչ, ես եմ նախաձեռնել, բայց պարոն Մարուկյան, հարգելի գործընկերներ, պարոն Պետրոսյան, բոլոր իմ գործընկերները անկախ նրանից, ով որ խմբակցությունից է, քանի անգամ ընդդիմությունը եկել է եւ ասել է՝ մի հատ արեք, մի հատ նայենք, էլ արեք գնանք մի հատ պարետատ ու աշխատանքը նայենք, նայենք ինչ կանով է իրացում այդ օրենքը, որտեղ խնդիրներ ունենք, ես ասել եմ, չէ, հիմա հարմար չէ եւ այլն, չեք եկել։ Ես հրավիրում եմ ձեզ, պարոն Պետրոսյան, ես հրավիրում եմ ցանկացած գործընկերոջ, չգնանք, մենք ունենք գործիք եւ այդ գործիքը տվել ենք, այդ գործիքը ասել ենք հարգելի պատգամավորների, եկեք վերահսկենք, եկեք օգտվենք այն սահմանադրական վերահսկողության գործիքներից, կներեք օրենսդրական վերահսկողության գործիքներից, որոնք մենք ունենք, չենք օգտվում այդ գործիքներից եւ գալիս ենք այստեղ ասում ենք, գիտեք ինչ, մենք դեմ ենք, դեմ ենք ինչին, դեմ ենք, որ ընդհանրապես որևիցե կարգ նախատեսված չլինի։ Այսքանը, շնորհակալություն։ Եզրափակիչ ելույթներ, հարակից զեկուցող Սուրեն Գրիգորյանի եզրափակիչ ելույթը։ Ուրեմն, ինչ վերաբերում է բանավորին, կիսաբանավորին կամ գրավորին, հա, ուրեմն նախագծով հստակ նախատեսված է, որ պետքա գրավոր կարգով լինի, եւ միայն գրավոր կարգի անհնարինության դեպքում կարող է բանավոր կարգով վարչական ակտը կայացվել, այսինքն բանավոր կարգը դա բացառությունն է, շատ բացառիկ դեպքեր։ Այդ դեպքում էլ եթե անձը պահանջում է ուն վերաբերալ բանավոր վարչական ակտ կայացվել, իրան մեկ աշխատանքային օրվա ընթացքում նույն վարչական ակտը գրավոր տեսքով տրամադրվում է, սա կիսաբանավորի կամ բանավորի մասով։ Հիմա երբ որ մենք խոսում ենք մանիպուլյացիայից, հենց սրանից ենք խոսում։ Տեսեք, հայտարարություն, չկա բողոքարկման հնարավորություն։ Հիմա դա մեկնաբանվում է, որ ի նկատի է ունեցվել, որ այ մարդու իրավունքների եվրոպական դատարանի արդյունավետ բողոքարկման մասին է խոսքը, ծանոթ ենք այդ դոկտրինին, գիտենք, հիմնականում քննարկվում է ներպետական ատյանների սպառման հարցի բարձրացման ժամանակ, գիտենք դա, բայց խոսքը հետևյալի մասին է, շատ մեծ տարբերություն կա, երբ որ դու մարդուն ասում ես, դու չես կարա դատարան բողոքարկես, եւ երբ որ ասում ես, կարաս բողոքարկես, բայց մենք գնահատում ենք, որ այդ մեխանիզմը անարդյունավետ է, բարելավման կարիք ունի եւ այլ եւ այլ։ Մանիպուլյացիան կայանում է այս երանգների մեջ խաղալու ունակությունը, եւ ես այդ մասով մի անգամ իմ կարծիքը արտահայտել եմ, երկրորդ անգամ չկրկնվեմ։ Պարոն Պետրոսյան ջան, տեսեք, պոպուլիզմի մասով իմ ասածը հոմենակ այն չի, որ մենք կարանք պոպուլիստական մեկնաբանենք ընդդիմության նախագծերը։ Ես ասում եմ, նախագիծը կարա որակվի ցանկացած քաղաքական գործչի հետ, ես չեմ ասում, այդ մեր համանդրությունն է ասում։ Բոլորս կարանք որակում տանք բոլորիս նախագծերին, ոչ անձերին, բայց նախագծերին։ Եվ եթե մենք տենց միտում ունենայինք, ընդդիմության բոլոր նախագծերը դիտարկեինք որպես պոպուլիզմ ու չընդունենք, սա չէր լինի մի գումարման խորհրդարան, որում ամենաշատն են տոկոսային հարաբերակցության քան երբևէ ընդդիմության նախագծերը ընդունվել։ Էսա։ Կոչ եմ անում մեկ անգամ եւս կողքը վերցնել։ Հիմնական զեկուցող Ռաֆիկ Գրիգորյանի եզրափակիչ ելույթը։
հստակ առարկայական անդրադառնամ այդ բողոքարկմանը, որպեսզի ոչ մի հարց չմնա։ Արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին օրենքի 11-րդ հոդվածի առաջին մաս, անձին կունեն դատական պաշտպանության իրավունք։ Վարչական դատավարության մասին, վարչական դատավարության օրենսգրքի 83-րդ հոդված նախատեսում է վարչական ակտի կասեցման հնարավորությունները։ Եթե վարչական ակտը չի կասեցվի, 83-րդ հոդվածի առաջին մասի 2-րդ կետով նախատեսված անհապաղ կատարելու հիմքով, ապա նույն հոդվածի 2-րդ մասով անձը իրավունք կունենա միջնորդել կասեցնելու վարչական ակտը։ Դատարանը այդ միջնորդությունը պետք է քննի 3 օրյա ընթացքում։ Արդյունավետ է, թե արդյունավետ չի, դուք որակումը տվեք։ Ինչ վերաբերում է, պարոն Աբովյան, ձեր նշածին համաչափության և որոշակյության մասով, սահմանադրությունը նախատեսում է հիմնական իրավունքների և ազատությունների սահմանափակում ձեր նշած սկզբունքների հիման վրա։ Մեր առաջարկածը նորմատիվ իրավական ակտերի վերաբերում է փորձաքննության իրականացմանը։ Հասկանում եմ ձեր տրամաբանությունը, որ նշում եք, որ որակը կարող է ընկնել, եթե փորձաքննություն չլինի, բայց դա դեռ չի նշանակում, որ հենց այդ հոդվածներին հակասում է, և որակը ընկած առանց համաչափության սկզբունքի ակտեր են ընդունվելու։ Եթե տենց ակտեր ընդունվեն, իրենց բողոքարկման մեխանիզմներն էլ կա վարչական դատավարության ու սահմանադրական արդարադատության մակարդակում, բայց այդ երկու սկզբունքին պետքա կոնկրետ նորմը հակասի, կոնկրետ մենք ինչ-որ իրավունք պետքա սահմանափակենք։ Մեր այսօրվա նորմատիվ իրավական ակտերի օրենքով նախատեսված է, որ արտակարգ դրություն կամ ռազմական դրություն հայտարարելու կառավարության որոշումը փորձաքննության չի ենթարկվում։ Այսինքն կա այդ տրամաբանությունը, ուղղակի հենց այդ տրամաբանության շրջանակներում բերվում է նաև երկրորդ տրամաբանությունը, ու ինքը միանշանակ չի սահմանափակում այդ սկզբունքները։ Այսքանը, շնորհակալություն։ Ավարտվեց հարցի քննարկում, հարգելի գործընկերներ, մեզ մնաց մի հարց քննարկելու, և այս հարցի քննարկումից անմիջապես հետո քվեարկություններ են տեղի ունենալու։ Եվ այսպես քննարկում են կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին և վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթի երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը հիմնական զեկուցող աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Արման Ուդումյան։ Շնորհակալություն, մեծարգո արժանախագահություն, հարգելի խորհրդարան, այսօր առավոտյան բավականին արդյունավետ քննարկում ունեցանք մշտական հանձնաժողովի նիստում, և ուրախությամբ կարող եմ ասել, որ քննարկման արդյունքում որոշակիորեն ներառել ենք առաջարկները, որ հնչեցվել են, և նաև, որը կրկին շատ ուրախալի է, համաձայնության ենք եկել այն առաջարկների մասով, որոնք չենք ներառել։ Պայմանականորեն առաջարկները, եթե խմբավորենք, ապա ստացվել են Գևորգ Պետրոսյանի կողմից մի քանի առաջարկներ, խմբակցության կողմից և իմ քայլը խմբակցության կողմից, մասնավորապես Հերիկ Նաս Տիգրանյանի կողմից հնչեցվել են մի քանի առաջարկներ Բարգավաճ Հայաստանի առաջարկների հետ կապված, խմբագրել ենք նախագծի հոդված 2-ը, և խմբագրման արդյունքում նաև ավելի համառոտագրել ենք այդ հոդվածը, որը վերաբերում է արտակարգ իրավիճակների պայմաններում որոշակի դեպքերում գործատուի կողմից աշխատողին այլ աշխատանքին տեղափոխելու մինչև 1 ամսով։ Երկրորդ առաջարկը, որին նույնպես համաձայնվել ենք, դա հոդված 5-րդն է, որով հստակություն ենք մտցնում արտաժամի հետ կապված, և այստեղ հղում ենք տալիս աշխատանքային օրենսգրքի 130-րդ հոդվածի 3-րդ մասին, հատկապես այս շրջանում պայմանավորված արտաժորոշ ոլորտներում գործատուների մոտ արտաժամի անհրաժեշտության, և նաև բազմաթիվ այս ոլորտներում բազմաթիվ գործատուներ կարող են օգտվել արտաժամի այս նոր կարգավորումով, հղումը ավելի պարզաբանող և ճանաչելի է դարձնում, թե ինչպես օգտվել 4-ից 8 ժամ իրար հաջորդող 2 օրերի ընթացքում արտաժամ աշխատողին առաջարկելով։ Եվ պարոն Պետրոսյան, վերադարձել ենք նախնական քննարկումների արդյունքում կրկին հոդված 33-1-ին, և այստեղ որոշեցինք անհապաղ բառը ի վերջո հանել, և այս մասով
Այս մասով մենք Բարգավաճ Հայաստանի առաջարկներից մի քանիսը ընդունել ենք։ Իմ քայլի առաջարկների հետ կապված կրկին 33.1-ում ավելի խմբագրել եւ համառոտագրել ենք ձևակերպումը, որը այս պահին կնչի ստացված գրավոր դիմումի առկայության դեպքում լիազոր պետական մարմինը կիրականացնի աշխատանքային իրավունքների մասով վերահսկողական գործառույթ եւ նաեւ հոդված 4-ում կրկին խմբագրական մի փոփոխություն ենք իրականացրել, որով երբ աշխատողը ներկայանում է ոչ լրիվ աշխատանքային օրով, փոփոխել ենք եւ դարձել ենք, երբ աշխատողը չի ներկայացել աշխատանքի։ Եվ վերջին փոփոխությունը իմ քայլը դաշինքի կողմից, դա վերաբերում է վարչական իրավախախտումների վերաբերյալ օրինագծին, որտեղ քննարկման արդյունքում նաև տեսչական մարմնի մեր գործընկերոջ հետ քննարկման արդյունքում որոշեցինք ներառենք 169-ի 5-րդ հոդվածը, որով տեսչական մարմնին նաև լիազորում ենք ստուգելու աշխատանքային պայմանագրերի կամ այլ իրավական ակտերի առկայության հետ կապված աշխատակիցների աշխատանքային ուրեմն գործառույթները, եւ ամենավերջում 3 կարծիք հնչեց, որ հոդված 9-րդը, որը վերաբերում է աշխատանք նախագծի օրինական ուժի մեջ մտցնելուն, կարծիք հնչեց, որ վրիպակ է տեղի ունեցել, իրականում վրիպակ տեղի չի ունեցել, որովհետև հոդված 2-ը վերաբերում է միայն նախագծի 2-րդ հոդվածին, որը իր հերթին վերաբերում է արտակարգ կամ տարերային աղետներով, այլ արտակարգ իրավիճակով պայմանավորված տեսչական մարմնին աշխատանքային իրավունքների մասով վերահսկողական գործառույթ ուրեմն տրամադրելուն։ Այս մասով վրիպակ չէ, իսկապես մնում է մինչև 21 թվականի հուլիսի 1-ը, եթե կլինեն աստված մի առասցե նմանատիպ այլ արտակարգ իրավիճակներ։ Այսքանը եւ 9-րդ կետի 2-րդ հոդված։ Չէ։ Այո, 3-րդը մնացել է նույնը, հա, միայն 2-ի մեջ է փոփոխություն։ Շնորհակալություն։ Այսքանը եւ կոչեմ անում խորհրդարանին կվարկել նախագծը։ Շնորհակալություն պարոն Ուդումյան եւ ազգային ժողովի պատգամավորները եւ հատկապես Հայաստանի Հանրապետության քաղաքացիները շատ լավ հասկացան, որ մենք քննարկում ենք 33-ի պրիմի եւ 156-ի երկրորդի, բայց աստված չանի 9-րդ հոդվածի մասին օրինագիծը, եւ այժմ առաջարկ են ներկայացրել պատգամավորներ Հերիքնաս Տիգրանյան եւ Գևորգ Պետրոսյան, եթե հարցեր ունեն կարող են հնչեցնել, հարցեր չկան կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Հարակից զեկուցման համար ամբյոնի մոտ եմ հրավիրում Հերիքնաս Տիգրանյանին, առողջապահության սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալ։ Շնորհակալություն, հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ։ Այո, մենք երբեմն մասնագիտական դաշտում հոդվածների թվերով ենք խոսում, այն վստահամոզման, որ բոլորս գիտենք, թե ինչի մասին ենք խոսում, բայց երկու բառով եթե ասեմ, թե ի վերջո մենք խմբագրման արդյունքում ինչի հասանք, մենք հասանք նրան, որ 2020 թվականի մարտի 16-ից ծագած աշխատանքային հարաբերությունների կամ վեճերի նկատմամբ կիրառելի են դառնում առողջապահության եւ աշխատանքի տեսչական մարմնի վերահսկողական գործառույթները, որովհետեւ իրականում դրանք պիտի ուժի մեջ մտնեին 21 թվականի հուլիսի 1-ից։ Հնարավորություն է տրվում, որպեսզի արտակարգ իրավիճակներով պայմանավորված ժամանակահատվածում գրավոր ստացված դիմումի հիման վրա տեսչական մարմինը իրականացնի աշխատանքային օրենսդրության նկատմամբ վերահսկողություն։ Երեք խորհրդանոց քննարկման ընթացքում հարց հնչեց իսկով է չգրանցված աշխատողների բացահայտումն անելու, այս պահին դա անում է ՊԵԿ-ը իր մասով, ինչպես նախատեսված է այսօր գործող վարչական իրավախախտումի վերաբերյալ օրենսգրքի 244.2 հոդվածով, եւ մենք այս լիազորությունը նաեւ վերապահեցինք իր լիազորությունների մասով առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնին, բայց ասեմ, որ այս գործառույթը նա իրականացնելու է մինչեւ 21 թվականի հուլիսի 1-ը, երբ որ ամբողջությամբ ուժի մեջ կմտնի տեսչական մարմնի գործառույթները։ Մյուս կարևոր փոփոխությունը այն է, որ մենք նախատեսում ենք միասնական վարքագից բոլոր գործատուների համար այն դեպքում, երբ որ նրանք չեն կարողանում հերավար ձևով կազմակերպել այս իրավիճակներում իրենց աշխատողների աշխատանքը։ Եթե հերավար կազմակերպում են, բնականաբար ամբողջությամբ վարձատրվում են աշխատողները, իսկ եթե հերավար աշխատանք հնարավոր չէ կազմակերպել, ապա աշխատողի պահանջով հնարավորություն եք տալիս գործատուին, եթե նա ունի չօգտագործած արձակուրդ, ապա օգտվել իր արձակուրդի իրավունքից։ Սա աշխատողի պահանջով է, հետևաբար եթե ունի չօգտագործած արձակուրդի օրեր, կարող է օգտվել այդ հնարավորությունից։
Նաև հստակեցրել ենք նախագծով, որպեսզի արտակարգ իրավիճակով կամ այլ հանգամանքներով պայմանավորված աշխատանքի ուշացումները գործատուն բոլոր դեպքերում համարի որպես հարգելի բացակայություններ եւ դրանք աշխատողի համար չառաջացնեն բացասական հետևանքներ կարգապահական դուժի կամ պայմանագիրը լուծելու իմաստով եւ մյուս խնդիրը այն է որ նախատեսում է որոշակի հնարավորություն այդ Արտակարգ իրավիճակների պայմաններով պայմանավորված արտաժամ աշխատանքի եւս 2 ժամվա հնարավորություն։ Այս նախագիծը ըստ էության միտված է նրան, որպեսզի մենք ունենանք հստակություն, թե գործնականում ինչպես պիտի գործատուները կազմակերպեն իրենց աշխատանքը հեռավար կամ եթե հնարավորություն չունեն ոչ հեռավար եղանակով, բոլոր այն դեպքերում, երբ որ չունենք մենք այս կարգավորումները եւ օրենսդրությամբ չկար ամրագրված ինչ է ֆորս մաժորային իրավիճակը, այս պահին մեր գործատուներն ունեին ուղղակի իրավիճակային լուծումներ։ Սա առաջարկում է համակարգված լուծման մեխանիզմներ։ Մեր հանձնաժողովը քննարկել է, դրական եզրակացություն է տվել նախագծին եւ բոլորի հետ հորդորում եմ կողմ քվեարկել շնորհակալություն։ Կարող եք զբաղեցնել ձեր տեղը Տիկին Տիգրանյան, մտքերի փոխանակություն ելույթների համար հերթագրում։ Բաբկեն Թունյան Հարգելի գործ, մի վարկյան պարոն Թունյան, ինչպես ինձ լավ հիշեցրեցին, հիմա ընդմիջման ժամ է, մենք կարող ենք շատ քիչ բան է մնացել, աշխատենք եւ հետո Բաբկեն Թունյան Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ես երեք իմ ելույթի ժամանակ այս նախագծին վերաբերող մտահոգություն հայտնեցի, որ արդյոք տեսչական մարմինը ունի այնքան ռեսուրս, որ այս աշխատանքը կատարի, ու առաջարկում էի անգամ եթե հնարավոր է այդ հարցը քիչ ավելի երկար քննարկենք։ Այսօր էլ հանձնաժողովի նիստին եմ մասնակցել, բավականին հետաքրքիր քննարկում ունեցանք, բայց պարզվում է մենք ոչ միայն այդ մտահոգությունը համարում ենք, որ արդարացված չի, այլ մի բան էլ չգրանցված աշխատողների հարցն ենք այստեղ ավելացնում։ Ես գտնում եմ, որ չգրանցված աշխատողներին հայտնաբերելու այս գործառույթը այս պահին տեսչական մարմին հանձնելը, ինքը նախ կորոնավիրուսի հետ կապ չունի, ինչ խնդիր որ լուծվում է, երկրորդը դա խնդիրը լուծելու փոխարեն խնդիրները առաջացնելու։ Ընդհանրապես կարծում եմ, որ այդ հարցը քննարկելու համար պետք է ունենանք նաև համապատասխան կառույցների, այդ թվում ՊԵԿ-ի, ֆինանսների նախարարության, էկոնոմիկայի նախարարության, գործատուների, ընդհանրապես բոլոր շահագրգիռ կողմերին պետք է լսենք, որովհետև սա փոքր փոփոխություն չի, որ առաջինից երկրորդ ընթերցում արենք, սա կոնցեպտուալ լուրջ փոփոխություն է։ Հիմա ես ինքս այս փոփոխությանը դեմ եի, որովհետև պատկերացրեք, այդ տեսչական մարմինը, որը առանց այդ էլ մեծ ծանրաբեռնվածությամբ աշխատելու, հետո չմոռանանք, որ մենք ծխախոտի մասին այդ օրենքը ընդունել ենք, տեղից է ծանրաբեռնվածությունը ավելանալու, մի հատ էլ որ չգրանցված աշխատողներին ստուգեց, ակնհայտորեն ինքը այդ գործառույթը չի կարողանալու իրականացնել, ու դա ավելի շատ հարցեր առաջացնելու, քան խնդիրներ։ Ես առաջարկում եմ այս պահին ձեռնպահ մնալ, բայց հանձնաժողովը ընդունեց այդ առաջարկությունը։ Ամեն դեպքում ես ինքս դեմ եմ, բայց եթե ընդունվի էլ մի անգամ եւս առաջարկում ես թեման բոլոր շահագրգիռ կողմերի հետ մի անգամ էլ քննարկել։ Շնորհակալություն։ Գևորգ Պետրոսյան։ Հարգելի գործընկերներ, սա իմ կյանքում առաջին դեպքն է, երբ որ ես մաղթում եմ, որ ես նորմերը լինեն մեռելացին, այսինքն Մաղթում եմ, որ երկրում այդ իրավիճակ չլի, որ մենք էլ այդ իրավիճակից բխող այսպիսի նորմեր չընդունենք, բայց կա իրավիճակը եւ մենք պետք է հակազդենք։ Հարգելի պարոն Թունյան, տեսեք, դուք ճիշտ եք ասում, որ այդ ունեցած ռեսուրսներով այսօր հնարավոր չի ամբողջական կատարելություն ապահովել։ Այսինքն
կատարելիության նկատմամբ կասկածը հիմնավոր է, որովհետև 23 հոգանոց աշխատակազմով Հայաստանի ամբողջ տարածքում, հա բայց այս փոփոխությունն էլ որ չլինի մեկ այդ 23 հոգով, էլի այսօրվա ունեցած լիազորությունների շրջանակում հնարավոր չէ լիակատար ապահովել այդ վերահսկողությունը պետական։ Բայց այդ դեպքում ի՞նչ անենք, այդ մարմինը չգործի։ Ես կարծում եմ, որ այստեղ հետաձգելու խնդիր չկա, մանավանդ որ հիմնավորումներում էլ նշված է, որ այս ամբողջ իրավակարգավորումը տրվում է ընդհանրապես արտակարգ դրության հետ կապված։ Եվ տա աստված այդ արտակարգ դրությունը, դրա հիմքերը շուտ վերանան, և մենք անցնենք սովորական ռեժիմի։ Մարգավաճ Հայաստանը մտադիր է կողմ քվեարկել նախագծին, հատկապես այն պատճառաբանությամբ, որ նախագծում այնուամենայնիվ չնայած որոշ բացթողումների ու թերությունների իրացված է աշխատողների և գործատուների օրինական շահերի արդարացի հավասարակշռման սկզբունքը, որը որպես նպատակ ամրագրված է աշխատանքային օրենսգրքի երկրորդ հոդվածում։ Էլի եմ ասում, կային որոշակի քննարկելու պահեր, երբեմն երեք նաև մենք ունեցանք որոշակի տարաձայնություններ, բայց բարեբախտաբար այդ տարաձայնությունները հարթվեցին, կրկնում եմ, հաշվի առնելով, որ մեր առաջ կա գեր նպատակ՝ ստեղծված իրադրության մեջ արագ կողմնորոշվելու և օպերատիվ գործելու։ Եվ կարծում եմ, որ ձեռքբերված համաձայնությունները, եթե անգամ ինչ-որ մեծ օգնություն ցույց չտան, համենայն դեպս առնվազն չեն խոչընդոտի աշխատող գործատու փոխհարաբերություններում, կրկնում եմ, իրավաչափ շահերի արդարացի հավասարակշռությամբ ցանկալի արդյունքի հասնելու ողջամիտ հավանականությունը։ Շնորհակալություն։ Արման Եղուեն։ Հարգելի գործընկերներ, շնորհակալություն։ Ես Էրեգվանից լուր հետևում եմ, ես շատ ոչ տնտեսագետ գործընկերների նման լուր հետևում եմ ես տնտեսագիտական բուրըն բանավեճին, ու այսօր իմ հարցի մեջ, հղում անելով պարոն Մարուկյանի կողմից բարձրացված հարցին, ասեցի, որ այդ թիվը մանիպուլացվում է, էլի սկսվեց քննարկում, Տիկինթան Անդիլյանը անդրադարձավ այդ հարցին։ Պարոն Մարուկյան, տեսեք, մենք եկեք այս հարցը մեր ժողովրդի հետ մենք բոլորով նորից քննարկենք։ Երեք առավոտյան դուք ասում էիք, որ կառավարությունը ունի ազատ օգտագործման 300 միլիարդ դրամ, ժողովրդական լեզվով ասած բարձիտակ դրած պահում է ու չի տալի ժողովրդին, չի բաժանում, դա երեք առավոտը։ Երկրորդ կեսին օրվա այդ թիվը դարձավ 150 միլիարդ, էլի ձեր ասելով, ասցիք 150 միլիարդ ունի, չի տալիս։ Այսօր առավոտը ձեր հարցի մեջ ասեցիք 100 միլիարդ ունի, չի տալիս։ Մեր գործընկեր Արտակ Մանուկյանի բացատրությամբ այդ թիվը ոչ թե 100 միլիարդ է, այլ 15 միլիարդ է, ու որը ոչ թե չի տալիս, այլ նախատեսում է այլ ծրագրային նպատակներով, այդ թվում և աջակցության ծրագրերով, կլինի չգիտեմ հետո այլ ծրագրեր, ծախսի, ուղղակի ոչ թե չի տալիս, այլ չի բաժանում մարդկանց, տալիս է, բայց չի բաժանում չթիրախավորված։ Սա մեկ, սա ուղղակի, հա, սա էլի մի մանիպուլացիայի տեղ է, էլի թողում բարերի մեջ։ Երկրորդը, ասում եք, ենթադրենք լավ 15 միլիարդը, շատ լավ, ում տանք, ոնց, եթե ձեր ասելով լինի, ասում եք, տվեք 470 000 թոշակառուների, հա, ինքը հնչում է միտքը, բայց կներեք, այդ 470 000 թոշակառուների մեջ քանի թոշակառունա, որ ունի այդ փողի կարիք, ու քանիսնա, որ չունի։ Եթե բաժանենք 470-ի, կստացվի 30 000 դրամ միանվակ փողը 15 միլիարդը։ Ասում եք, տանք 500 000 ընտանիքների, ո՞ր 500 000 ընտանիքների, մեր ընտանիքին, ձեր ընտանիքին, մենք ու դուք համոզված եմ չունեք այդ աջակցության կարիքը, մեծահարուստների ընտանիքին, բիզնեսմենների ընտանիքին, ովքեր չի տուժել, թիրախավորված այն 14 ծրագրին ի հավելումը, ի՞նչ եք առաջարկել, որ կառավարությունը չի ընդունել։ Ձեր առաջարկածը լրատվական նյութի վերնագիր է ընդհանրապես, բաժանել փողը, ունդվորում եք թիվն էլ, գոնե Էրեգվանից հետո որ ուղում եք, գոնե ազնիվ եղեք, ասեք, ժորջ ջան, սխալվել է, 300 միլիարդ չի, 100 միլիարդը, ըստ ձեզ, իսկ ըստ ձեզ 15 միլիարդ։ Շնորհակալություն։ Միքայել Զոլյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ներողություն եմ խնդրում, որ շեղվել եմ թեմայից, պարոն Պետրոսյան, նաև շնորհակալություն, ու ընդհանուր թեմայի մեջ եմ մնում, շնորհակալություն ազգանքեցիք իմ ելույթին ու հնարություն տվեցիք ավելի բաց ներկայացրել, այն ինչ-որ ես չհասցրեցի ասել, բնականաբար խոսքը նրա մասին չէ, որ երեք համաշխարհային պատերազմ է եղել, խոսքը նրա մասին է, որ այն ինչ այսօր տեղի ունենում, շատ վերլուծաբաներ համեմատում են նրա հետ, թե ինչ կլիներ, եթե լիներ երրորդ համաշխարհային պատերազմը, հա, և մենք այսօր գտնվում ենք այդ
պոտենցիալ երրորդ համաշխարհային պատերազմի մեջ եւ պարոն Միքայելյանը ճիշտ է ասում, որ մենք չգիտենք թե նաեւ ինչ աշխարհակաղակական հետևանքներ է ունենալու այս իրավիճակը, հա, եկեք չմոռանանք, մենք այսօր տեսնում ենք թե ինչ է կատարվում տարածաշրջանում, թե ինչ է տեղի ունենում մեր հարևանների հետ, ոչ բարեկամ, հա, որտեղ նավթի գների անկում է տեղի ունենում եւ մենք գիտենք թե սովորաբար դա հետո ինչ գործընթացների է բերում, ես չեմ ուզում հիմա դրա մասին շատ խոսել, բայց ուղղակի մի մեջբերում էի ուզում անել, որը չհասցրեցի նախորդ ելույթի ժամանակ, հայտնի քաղաքագետ Ֆրանսիս Ֆուկույաման, որը շատերի ծանոթ է, նա մի հոդված է գրել վերջերս այս կորոնավիրուսային ամբողջ իրավիճակի մասին, եւ այսպես մի միտք է հայտնել, որ այս ամբողջ իրավիճակից հաղթող դուրս են գալու այն երկրները, այն պետությունները, որտեղ հասարակությունը ունի վստահություն պետական ինստիտուտների հանդեպ։ Եվ ըստ Ֆուկույամային նույնիսկ անկան կարևոր չէ այնտեղ համակարգը ժողովրդավարական է թե ոչ ժողովրդավարական, բայց կարևորը որ կա վստահություն պետության պետական ինստիտուտների հանդեպ։ Նույնիսկ այն ժողովրդավարական համակարգերը, որոնք ժողովրդավարական են, բայց այդ վստահությունը չկա, նրանց շատ լուրջ փորձություններ են սպասում։ Եվ այս իմաստով ես ուզում եմ մենք արտանագրենք, որ 2018 թվականի մայիսից մենք մի նոր իրավիճակում ենք հայտնվել, երբ Հայաստանում վերջապես հասարակության մեջ որոշակի վստահություն է առաջացել պետական ինստիտուտների հանդեպ։ Եվ ես ուզում եմ կոչ անել մեր բոլորիս, հա, լավ կնի, որ լսեք այդ կոչը, եկեք մենք բոլորս, թե ընդիմադիր, թե իշխանամետ, թե ցանկացած բոլոր պատգամավորներս մեզ այնպես պահենք, որ այդ վստահությունը չխարխլենք, որովհետև սա մեր երկրի հաջողության գրավականն է։ Այսքանը, շնորհակալություն։ Բայց էլ թեմայից մի շեղվեք, թե չէ 33-ի պրիմ եմ անելու։ Խմբակցության անունից ելույթներ, Էդմոն Մարուկյանը կխոսի Լուսավոր Հայաստանի անունից։ Շնորհակալություն, պարոն Միրզոյան, խնդրում եմ հնարավորություն տաք անդրադառնամ հարգարժան պատգամավորի բարձրացրած հարցերին։ Տեսեք, մենք առաջարկել ենք, մենք ասում ենք, որ կա 380 միլիարդ դրամի կարգի փող այդ հաշվի վրա, խնայողությունների հաշվին։ Ասում ենք, այդ հաշվի վրա եղած ամբողջ փողը ազատ փող չի, ազատ փողը դրանից մինչև 200 միլիարդ դրամ փողը, մնացած 150 միլիարդի կարգի փող ծանաբեռնված է վարկային պարտավորություններով, որի մասին խոսեց նախարարը, ես էլ արձագանքեցի։ Հիմա դուք եկել եք ասում եք, բա մեկասիկ 100, մեկասիկ 50 բան, ես ասում եի, եթե 100 միլիարդ դրամ չեք ուզում, ուղղակի կանխիկ աջակցություն տաք, ինչքան եք ուզում, ասեք, այդ էլ մյուս բան է։ Հիմա գամ ասում եք, ում տանք, այ տեսեք, պարոն Գրիգորյանը լայվը նայում է, դուք չեք նայել լայվը, այստեղ հետարքիր բան կա։ Այ լայվի մեջ, մանրամասն ասում եմ, կառավարությունը թիրախավորում է արել, բայց թիրախավորումը չի ստացել, որովհետև մեր պետական համակարգը չունի այդ գործիքները լավ։ Ասում եմ, եկեք ֆիքսենք, ում չենք տալիս աջակցություն, Եղոյանին չենք տալիս, Մարուկյանին չենք տալիս, ֆիքսենք ում չենք տալիս։ Եվ ասում եմ, ում պետք չի տալ նաև առաջարկի մեջ, որից հետո տանք բոլոր նրանց, ովքեր կարիք ունեն։ Եվ դրա մեջ ասում եմ, որ այո, կարող են ընտանիքներ ստանան, որ կարիք չունեն, բայց ոչինչ մեր քաղաքացին է, մեր հարկատուն է, ոչինչ կծախսի այդ փողը, կպտտվի տնտեսության մեջ, հարկերի տեսքով հետ կգա պետական բյուջե։ Սա մասին առաջարկությունս, թե բար բան չկա, որ տարբեր թվերով բան խուճուճ բաներով ուզում եք մոլորեսնեք մարդկանց, չի լինելու։ Ու այո կա փող, հիմա ուրիշ բանի անդրադառնամ։ Ես երեկ որ շատ խառն եմ եղել ցավոք, չեմ տեսել, որ վարչապետը նամակ ա գրել ինձ։ Վարչապետը իր թերթում գրել ա խմբագրական, ինձ անդրադարձել։ Ասում ա, տպավորություն ա, որ այդ փողի տեղը մենք չգիտենք, բայց մենք գիտենք ու չենք տալի, ինքը գիտի, ինքն ասում ա տվեք, տպավորությունը որ ինքը լինի կտար, մեկ է չենք տալիս։ Եվ վերջում ես զանգում անան, որ այ որ եթե Մարուկյանը գրավոր գրեր կառավարությանը, կառավարությունը կարձականք էր, որից հետո բան կլիներ, բա ինչի եք տենց ասել։ Հիմա ներկայացնեմ, որ մարտի 30-ին պաշտոնական նամակով իմ Facebook-յան էջում տեղադրված է, դիմել եմ վարչապետին եւ ներկայացել եմ գաղափար վարչապետին եւ կենտրոնական բանկի նախագահին, որ կառավարության ծրագրերը իրավիճակի դրամատիզմին համահունչ չեն, պարոն վարչապետ, առաջարկում եմ ուղղակի ֆինանսական աջակցություն ցուցաբերել քաղաքացիներին, տնային տնտեսություններին, փագծերեմ օջախներին, ընտանիքներին եւ այլն եւ այլն։ Որից հետո մարտի 30, 20 օր հետո նոր ես ուղիղ եթերի միջոցով իմ արդեն դետալավորված գաղափարը ներկայացրել եմ։ Եղավ, հետեւաբար ինձ նամակ գրելու կարիք չկա, ամեն ինչ կա։
Եզրափակիչ ելույթներ, Տիկին Տիգրանյան, դուք ասելիք չունեք։ Պարոն Ուդումյան, դուք եւս ասելիք չունեք։ Ավարտվեց հարցի քննարկումը, պետք է քվեարկենք հարգելի գործընկերներ, քվեարկություններ։ Քվեարկության է դրվում Հայաստանի Հանրապետության 2020 թվականի պետական բյուջեի մասին օրենքում փոփոխություն եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Քվեարկություն, վարման կարգի վերաբերյալ Բաբկեն Թունյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Մի անգամ հնչեցրեցի, երկրորդ անգամ եմ առաջարկս հնչեցնում։ Մեր գործընկերներին հրավիրում եմ ցանկացած ժամի, ցանկացած օր տնտեսական հարցերի մշտական հանձնաժողով թղթի վրա ցույց տալու 100 կամ 200, որը փոխվում է այդ գումարի տեղը։ Եթե դուք մեզ ցույց կտաք, հետո էլ կհիմնավորեք, որ դա ճիշտ է, մենք խոստանում ենք, որ ձեր կողքը կանգնենք ու ձեր գաղափարը կյանքի կոչենք։ Շնորհակալություն։ Քվեարկություն։ Կողմ 101 դեմ 17 ձեռնպահ 0 որոշումն ընդունվել է։ Քվեարկության դրվող հաջորդ հարցը Սահմանադրության 120-րդ հոդվածի 4-րդ մասի համաձայն ընդունվում է պատգամավորների ընդհանուր թվի ձայների մեծամասնությամբ, եւ այսպես քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ նորմատիվ իրավական ակտերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացում կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը վարման կարգի վերաբերյալ Սուրեն Գրիգորյան։ Ասելիքը շատ կարճ է, չուզեցա ֆրակցիայի անունից ելույթի ֆորմատը դրա համար օգտագործել։ Գիտեք, բոլորի աշխատանքում լինում են անխուսափելի տհաճ պահեր, որոնք ուղղակի բխում են այդ աշխատանքի բնույթից, եւ շատ ժամանակ ես ստիպված եմ շատ լայվեր նայել, որտեղ մեր ժողովուրդը ունի ճիշտ ինֆորմացիա ստանալու եւ տեղեկացված լինելու իրավունք, որին նաեւ պետք է նպաստենք մենք։ Շնորհակալություն։ Քվեարկություն։ Կողմ 87 դեմ 16 ձեռնպահ 16 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին եւ վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 117 դեմ 0 ձեռնպահ 2 որոշումն ընդունվել է, օրակարգ սպառվածը նիստն ավարտված է։